Շնորհակալություն, բարի ձեզ, բարի գալուստ եւ շատ շնորհակալություն, որ հարգել եք գործընկերության հրավերը եւ եկել եք այս քննարկմանը։ Ես Ավետիքի խոսքը շարունակելով կուզեի ասել, որ որպես բաց հասարակության հիմնադրամներ Սուպմեր կազմակերպությունը իր առաքելությունը տեսել է և ունեցել է հիմնադրումից ի վեր մարդու իրավունքների պաշտպանությունը, բայց դա, ինչպես Ավետիկը ասեց, առաջի սերնդի հիմնարար իրավունքների մասին էր ավելի շատ խոսքը, և մեծապես մասնագիտանալով և բավական մեծ ներդրումներ անելով և ջանքեր գործադրելով թե հետազոտական, թե իրավունքի պաշտպանության, թե օրենքի գերակայության, օրենսդիր աշխատանքի և քաղաքականության մշակման այդ բնագավառում, մենք իհարկե մտահոգված լինելով բոլոր ընդհանրապես իրավունքի խախտումներով, այս հարցին անդրադարձել ենք դերևս բավական ուշ։ Անդրադարձել ենք հասկանալով, որ դժվար չէր հասկանալը, դա մեր առօրյան է, դա մեր ընկեր բարեկամ հարևանների առօրյան է, հասկանալով, որ այս իրավունքը աշխատանքային հարաբերությունները բավական պրոբլեմատիկ դաշտում են, շատ այսպես ասած, տարօրինակ վիճակից սովետական, երբ իսկապես դա մի հարաբերություն էր, որը որ չկար այլ աշխարում և չեմ ուզում հիշեմ ինչ-որ առասպելներ, բայց համենայն դեպս կոպիտ ասած «Ձելին վիտ շտո ռաբոտիմ, ձելին վիտ շտո պլատյատ», հա, մոտավորապես այդպիսի հարաբերություններից և աշխատանքի գնահատված չլինելուց և աշխատանքը որպես ոչ միայն իրավունք, բայց պարտավորություն և բարիք գնահատելուց, մենք կարծես թե պետք է կարողանայինք շտկել դա և անցնել մի ուրիշ հարաբերությունների, բայց ցավոք մանավանդ, որ թե սահմանադրական և թե հրճակված բոլոր սկզբունքները դեպի այդ պետք է տանեին, չնայած մենք այսօր եկել ենք մի իրողության, երբ այս իրավունքը խախտվելով ունի այն խորությունը խախտումի, որ դառնում է հիմք մյուս իրավունքների խախտելու։ Ինչի նկատի ունեմ, մարդկանց իսկապես ուղղակի կախվածության մեջ դնելով, հնարավորություն չտալով մյուս իրավունքները իրագործելու և պաշտպանելու թե արժանապատվությունը և թե իրենց մնացած իրավունքները։ Դրան գալիս են հավելել անկախ դատավարության իրավունքի բացակայությունը կամ ավելի մեղմ ասած խիստ պակասը, դա ունի իր ակնհայտ արտացոլումը ընտրական իրավունքի վայելելու և կատարելու մեջ, և մենք տեսնում ենք, որ բացի նրանից, որ սա երևի այն իրավունքն է, որ մարդիկ առնչվում են ամեն օր և ամբողջ զանգվածով, և նաև դա էլ նշանակում է, որ դրա խախտումը ունի հետևանքներ այդքան խորը և լայն։ Մենք առաջին անգամ, երբ եկանք այս իրավունքի հետ առնչվեցինք և որպես կազմակերպություն հանձնարանք նաև մեր ծրագրերի միջոցով պաշտպանել այդ իրավունքը, դա կարելի ասել շատ, այնպես ասած, բարվոք
կամ ոչ այդքան երևացող մի դեպք էր, երբ երկու ուսուցիչներ եւ Մարիամ Վարդանյանը այստեղ մեր պատասխանատուն, հուսով եմ կկարողանա ավելի լավ այդ գործի մասին խոսել, եթե մեր ստրատեգիական դատավարությունում մենք առաջնեցինք մի դեպքի հետ, որ երկու ուսուցիչ շատ այսպես ասած էլիտար դպրոցում, շատ էլիտար մասնագիտության ուսուցիչներ հայտնվեցին փողոցում զուտ այդ իրավունքի չարաշահման պատճառով, բացարձակ ոչ մի հիմք իրավական, օրինական մեր տեսակետից չունենալով, մինչև օրս այդ երկու ուսուցիչը չեն կարողանում այդ իրավունքը վերականգնել, որովհետև ոչ այն ժամանակ գոյություն ունեցող աշխատանքային տեսչությունը եւ ոչ էլ տարբեր ատյանների դատարանները չկարողացան պաշտպանել եւ վերականգնել այդ իրավունքը, հիմա գործը գտնվում է Եվրոպական մարդու իրավունքների դատարանում։ Եվ այդ մի կողմից անհուսալի եւ պատին դեմ առած գործը, մյուս կողմից էլ հասկանալը ինչքանով վիճակը ծավալուն է եւ շատ ավելի ցավալի դեպքերի սկիզբ տվող, մենք հետամուտ եղանք մի քիչ ավելի խորքից անդրադառնալ այդ հարցին եւ թե մոնիտորինգային ծուտ զբաղվել ենք խոսքի ազատության իրավունք, խոշտանգումների ձեռք մնալու իրավունք, արդար դատաքննության իրավունք, ազատ տեղաշարժի իրավունք, հավաքների ազատության իրավունք, ընտրական իրավունք, այդ ամեն ինչը, դրանց հետ կապված խնդիրները, տրամաբանական կապը տեսնել եւ ցույց տալ աշխատանքային իրավունքների պաշտպանվածության հետ կապված։ Առաջի իդեպ ասեմ, որ այնքան էլ մենք անծանոթ չենք աշխատանքային իրավունքների հարցին, որտեղ եղել են քաղաքացիներ, որոնք դիմել են եւ մենք նրանց աշխատանքային իրավունքների պաշտպանությամբ զբաղվել ենք, բայց դա եղել է ֆրագմենտար։ Ես կհիշեցնեմ շատ այսպիսի մեծ ծավալուն ընթացք էր կրթության բնագավառի օպտիմալացում ասվածային ծրագիր, երբ որ նախկին աշխատանքային օրենսգրքի իրարման արդյունքում բավական շատ թվով ուսուցիչներ զրկվում էին աշխատանքի հնարավորությունից եւ մենք այդ ժամանակ առաջ անգամ առնչվեցինք այդ աշխատանքային հարաբերությունների նկատմամբ դրվածքին։ Բայց դա եղել է ֆրագմենտար։ Դա եղել է ուղղակի ինքնա այդ համակարգի մեջ պարփակված, բայց երբ որ նայում ես համակարգը ավելի վերևից, տեսնում ես այդ ամբողջ իրավունքների դաշտը, ապա տեսնում ես, որ կենսական միջոցների հայթայթման տեսակետից անձը, անհատը, եթե ազատ չէ, ապա ընդհանրապես ազատության տեսակետից բավական խոցելի է։ Մեր հին հայկական այդ առաջի արտահայտությունից մեկը ոչ միայն հացիվ, այլև մտոք։ Եթե, այսինքն ենթադրում եմ, որ հացիվը կա, եթե ոչ միայն հացիվ, բայց եթե հացիվը չկա, մտքի մասին հարցը բավական խնդրահարույց է լինում։ Մասնավորապես օրինակ բերեմ։ Ոստիկանության բաժին ապօրինի բերման ենթարկված բռնությունների զոհ դարձած քաղաքացին հրաժարվում է իր իրավունքների պաշտպանությունից, ինչու՞։ Ես դա ասում եմ ոչ թե մեկ դեպքով, այլ մի քանի դեպքերով, որովհետև կամ իր նկատմամբ ճնշում է գործադրում, որ դու կարող ես զրկվես աշխատանքից, կամ իր հարազատին նկատմամբ է ճնշում գործադրվում, որ կարող է հարազատը զրկվել աշխատանքից, եթե նա ոստիկանության գործողությունների, հա, ապօրինի գործողության վրա բողոքի։ Մեկը չի, երկուսը չի, երեքը չի։ Այսինքն մենք տեսնում ենք, որ համակարգված այս, թվում է, թե ինչ կապ ունի բռնությունների ձերծ մնալու իրավունքը եւ աշխատանքի իրավունքը, բայց իրապես կապը ակնհայտորեն է գալիս, որովհետեւ ինքը, եթե իր բնական իրավունքի պաշտպանության փորձում է զբաղվել եւ հետամուտ լինել, ապա նրա վրա ազդում են աշխատանքի իրավունքի ճնշման սպառնալիքով եւ կենսական միջոցների հայթայթման տեսակետից ինքը դառնում է վտանգի առջեւ եւ ասում ավել, եթե նա զրկվեցի, վերջինաշով ես զրկվելու եմ, նայվ ընտանիքը սպահելու, երեխաները սպահելու, հա, իր հնարավորությունից, ավելի լավ է զոհ գնամ, կուլ գնամ այդ բռնությանը,
քան ես զրկվեմ աշխատանքից, կամ ընտրությունների ժամանակ, մենք բոլորս գիտենք, ցավոք սրտի հիմնականում բյուջետային հիմնարկների, ես հիմա կա բյուջետային եւ մասնավոր սեկտոր, բյուջետային հիմնարկների աշխատողները եւ ցավոք սրտի հիմնականում ուսուցիչներ կամ տեղական ինքնակառավարման մարմինների, պետական կառավարման մարմինների աշխատողներ ներգրավում են ընտրական հանձնաժողովներում։ Ես առնչվել եմ այդպիսի եւ բոլորս ենք առնչվել այդպիսի միջադեպերի։ Ես ուղղակի հիշեցի այս պահին, քանի որ իմ գործընկերների մի մասը միասին ենք անցկացել Մալացիա Սեբաստիա համայնքում հայտնի այդ ընտրությունների ժամանակ, երբ ուղղակի դպրոցի ուսմասվարը ինքը ասում է, ես եթե չէ, ինքը ասում է, դուք չեք զգում, որ մենակ եք մնացել։ Ասեմ, բայց ի՞նչ անենք, եթե մենակ են պետք անես, բայց ասում թե եթե դուք եք միանա երկուսով կլինենք։ Ասում է, բայց ես աշխատանք ունեմ, ասում է, ես ես դպրոցի ուսմասվարն եմ եւ հիմա եթե ես փորձեմ ինչ որ քայլ կատարեմ, ես վաղը չեմ իսկ չկամ ես աշխատանքում։ Ես պետք է ազնվորին ասեմ իհարկե, այս տեսակետից մենք մի փոքր մենք նկատի ունեմ ընդհանրապես հասարակական կազմակերպության մի խումբ գտնում ենք որոշակի ավտոնյալ պայմաններ, որտեղ մեր ֆինանսական միջոցները դա պետական բյուջեից չի։ Դուք կարող եք ասել, բա ձեր դա համար ժողովրդի լեզվով ասած զայնը տակ տեղից է դուրս գալիս, բայց կներեք մենք չենք կարող մնալ անտարբեր այն իրավիճակի վերաբերյալ, որ գոյություն ունի։ Դե դուք պատկերացեք, որ թե հասարակական կազմակերպություններում ներգրավված աշխատողներն էլ բոլորը գտնվեին այն կախվածության մեջ, ինչ ամբողջ, ասենք թե մնացած դաշտը։ Վիճակը շատ ավելի խայտառակ կլինի։ Իհարկե ես հասկանում եմ, որ այն մարդիկ, որոնց շահերից է բխում նման կախվածության վիճակը, որը ես անվանում եմ ֆեոդալական կախվածություն, դրանք համար մենք հանդիսանում ենք անդորը խախտողներ, գունավոր հեղափոխություններ իրականացնողներ, հա, եւ պատվեր կատարողներ։ Հավատացնում եմ ձեզ, աշխատանքային իրավունքի առնվազն եւ ոչ միայն իհարկե ցանկացած իրավունքի որևէ մեկը մեզ պատվեր չի տալիս, մեր պատվերը դա իհարկե իրավունքի պաշտպանության գերակայության սկզբունքն է։ Հաջորդը հավաքների հետ կապված ազատությունը։ Հավաքների ազատությունը շատ կարեւոր իրավունքներից մեկն է, որի միջոցով մարդիկ բարձրաձայնում են այն խնդիրները, որոնք լուծում չեն ստանում կամ կասկածներ ունեն, որ լուծում են կարող են ստանալ իրավական ճանապարհով կամ դիմումներ բողոքներով։ Հավաքների ժամանակ մենք տեսնում ենք, որ ի՞նչ միջոցներ է օգտագործում, ում նկատմամբ։ Էլի գալիս է կենսական միջոցների հայթայթման տեսակետից, հա, մարդկանց վրա ճնշման ճանապարհը։ Դպրոցներ, պետական հիմնարկներ, հա, եւ նաեւ այստեղ գումարվում է իհարկե շատ զարմանալի մասնավոր բիզնեսը։ Ասենք տաքսու ծառայությունը, գիտենք, փորձ կենա որևիցե մի տաքսի ծառայության աշխատակից կամ տաքսու ծառայություն, որը ժամանակի այդ որոշակի հանրային միջոցառումների ժամանակ կամ ներհամայնքային ուղևորող փոխադրություն իրականացնող տրանսպորտային միջոցները դադարեցնում են աշխատանքը։ Թվում է, թե շատ անտրամաբանական, ասենք, իր երթուղով մարդը պետք այդ օրը փող աշխատի ու չի աշխատում։ Ասես, ո՞նց կարա ինքը շահագրգված չլինի, փող, չէ՞, դիրա դրամը դրանից է գալիս։ Ինչքան շատ ուղևոր փոխադրի, ինքը պետք է ուրեմն շահ ունենա։ Եվ հատկապես հավաքի ժամանակ ավելի շատ պետք է, չէ՞, քաղաքացիների թիվը մեծանա, եւ ինքը շահագրված է, բայց չեն աշխատում։ Այսինքն, սա հստակ է, որ չաշխատելու կամ այդպես միակամ եւ միատեղ չաշխատելու այդ դրսեւորումը պայմանավորված է նրանց վրա ճշմով։ Իհարկե շատ նաեւ կլինենք, որ մենք ասենք վարորդն է որոշում։ Ոչ, այստեղ արդեն գործատուի վրա են նաեւ ուղղակի ճնշում, որովհետեւ գործատուն ինքը հանդիսանում է իշխանության աշխատողը լիցենզավորման, հարկային եւ այլ եւ այլն հարաբերությունների դաշտում։ Այսինքն մենք տեսնում ենք, որ աշխատանքային իրավունքների անպաշտպանվածությունը կենսական միջոցների հայթայթման այդ հնարավորությունը, եթե իրավական պաշտպանված չի,
ինքը էական եւ որոշիչ նշանակություն է ունենում քաղաքացիների այլ իրավունքների պաշտպանության տեսակետից։ Մենք մասնագիտացված չենք իրավապաշտպան կազմակերպություններից աշխատանքային իրավունքների պաշտպանության բնագավառում, բայց մենք մտահոգված ենք եւ այս մեր ուսումնասիրությունները, որը մի մասը կներկայացվի, այդ թվում նաեւ մասնապես մեր կազմակերպության կողմից, աշխատանքի իրավունքներին վերաբերող միջազգային նորմերի, մոտեցումների իմպլեմենտացիան, այսինքն ինչքանով արտահայտված ազգային օրենսդրության մեջ։ Առնվազն մեր ներդրումը այդ բնագավառում կկայանա եւ կայանում է այդ խնդիրների ուսումնասիրությունը եւ վերանումը։ Եվ եթե կլինեն համատեղ աշխատելու, ուրեմն, հնարավորություն եւ ցանկություն, ապա գոնե մենք իմանանք, թե ինչ ուղղությամբ ենք աշխատելու։ Դա մեր առաջարկն է լինելու։ Եվ վերջի վերջո, ընդհանրապես ժողովրդավարական եւ իրավական պետության համար անհրաժեշտ պայման է հանդիսանում քաղաքացու սեփականության իրավունքի անձեռնմխելությունը։ Ես սեփականություն ասածը շատ լայն իմաստով։ Սեփականություն ոչ միայն անձնական գույքի միջոցների, այլ նաև իր աշխատուժի, իր մտավոր ֆիզիկական կարողությունների, եթե սեփականության իրավունքը պաշտպանվում է, ապա նա քաղաքացի նոր կարող է դառնալու, հույս ունենալ։ Բայց եթե ինքը այդ իր սեփականության իրավունքի կամ միջոցների, այլ ճիշտ իրավունքի պաշտպանության տեսակից կախվածության մեջ է գտնվում գործատուից եւ պետությունից, ինքը դառնում է հպատակ կամ դառնում է ճորտ կամ դառնում է ստրուկ։ Այսինքն ֆեոդալական այդ կախվածությունը ժամանակակից ձևակերպմամբ, այն ինչ որ ցավոք սրտի Հայաստանում գոյություն ունենք, ինքը կդառնա որոշիչ մարդու այն հիմնարար իրավունքների տեսակետից, հա, եւ բացասական ազդեցություն կունենա, որը մենք այսօր ունենք։ Այսինքն դուրս է գալիս, որ մենք զբաղվում ենք դոնկիխոտությամբ կամ հողմահաղացների դեմ պայքարով, չէ՞։ Մենք չենք ուզում շարունակել այդպես։ Այո, մենք հիմնարար եւ բնական իրավունքների պաշտպանությամբ պետք է զբաղվենք, բայց այլևս արդյունք չենք կարող ունենալ, ես նշեցի, խոսքի ազատություն, հավաքների ազատություն, տեղաշարժի ազատություն, խոշտանգումից զերծ մնալու ազատություն, արդար դատակունության իրավունք, եթե աշխատանքային բնագավառում իրավունքի պաշտպանությունը ապահովված չլինի։ Ինքը լուրջ խոչընդոտ է ընդհանրապես զարգացման տեսակետից։ Ավելին, աշխատանքային իրավունքների նկատմամբ պետական եւ հասարակական վերահսկողության մեխանիզմների անարդյունավետությունը շատ ավելի մեծ նշանակություն ունի։ Եթե ունենք հասարակական դիտորդական խմբեր, որոնք կարող են այցելել ինչ որ հաստատություններ, փակ հաստատություն, քրեակատուական հիմնարկներ, հատուկ կրթական հաստատություններ, չգիտեմ, հոգեբուժարաններ, նշում եմ այդ, բայց չունենք այդ վերահսկողության հնարավորությունը աշխատանքային հարաբերությունների բնագավառում, հանձինս աշխատանքի պետական տեղության կամ հասարակական ինչ-որ վերահսկողության խմբերի, ապա դուրս է գալիս, որ աշխատանքի իրավունքի խախտումը ձեռք է բերում շահունակական եւ համակարգված բնույթ։ Սա էր այն մտահոգությունները եւ այն հարցերը, որոնք ես կուզենայի ձեր հետ կիսվեմ, եւ ցանկանում եմ, որպեսզի այսօր մենք շատ ավելի ազնիվ լինենք, շատ ավելի անկեղծ լինենք մեր ելույթներում, մեր կարծիքներում, որովհետև նույնիսկ եմ կրկնում, թաքուն ոչ մի բան չկա։ Ամեն ինչը գիտենք ինչպիսին է, բայց հասկանանք մի բան, որ այդ աշխատանքային բնագավառաբարություններում այդ իրավունքի կամ մարդու այդ խոցելիությունը եւ չպաշտպանվածությունը ինքը արդեն իսկ այն աստիճանի վիճակում է եւ այն խորությամբ, որ խոչընդոտում է մեր զարգացման բոլոր հնարավորությունները։ Դրանով է պայմանած մոնոպոլիզացիան, թե քաղաքականության մեջ, թե տնտեսության մեջ, թե իրավական դաշտի ձևավորման մեջ, որտեղ մարդը ազատ չէ իր կենսական միջոցների հայթայթման տեսակետից։
եթե նա ազատ չէ, նա պաշտպանված չէ նաև մնացած իրավունքների բնագավառում։ Եվ մենք չենք կարող շարունակենք արդյունավետ կամ մեզ բանանենք, ինքնագող լինենք, ասենք, այ մենք զբաղվեցինք այսքան հոգու իրավունքների պաշտպանությամբ, ոստիկանության ապօրինի ոչ ձևոտնցկություններից, քրեակատողական հիմնարկում ոչ պատշաճ վերաբերմունքից, ասենք լավ գործ ենք անում։ Հասկանում եք, ես ձեզ ազնվում եմ ասում, մենք դա չենք կարող շարունակենք։ Եկեք փորձենք միասին մեր գիտելիքներով, մեր փորձով այս վիճակից դուրս գալու ուղիների շուրջը խորհենք մեր հետագա զեկույցներին բավական հետաքրքիր, ուրեմն չենք ասում նորություններ գուցե մի մեծ մասի դուք ճանոթ եք, բայց գոնե ճանաչենք այդ մեր ուսումնասիրությունը մեկս մյուսից, որ իմանանք ունենք ընդհանուր ուրեմն մտահոգություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես միջև սուրճի ընդմիջումը եւ միջև քննարկումը ցայնը տալիս եմ Ավետիք Մեջլումյանին, ԵՊՀ դասախոս, հանրային քաղաքականության կրթաթոշակառու բացահայտորակության հիմնադրամների։ Խնդրեմ, Ավետիք, թեման է Հայաստանի աշխատանքային օրենսդրության պահանջների կատարման նկատմամբ պետական հսկողության եւ վերահսկողության խնդիրները։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես կներկայացնեմ հետազոտության արդյունքները, որը իրականացվել է 2013-14 թվականների ընթացքում բացահասարակության հիմնադրամի աջակցությամբ։ Սա անհատական հետազոտություն էր եւ իրականացվել ինչպես փաստաթղթերի վերլուծություն եւ տեսական գրականության ուսումնասիրություն, այնպես էլ մեծ թվով փորձագիտական հարցազրույցներ աշխատանքային իրավունքի մասնագետների, ընդհանրապես ոլորտի ներկայացուցիչների հետ։ Ուսումնասիրության հիմքում ընկած է աշխատանքի պետական տեսչության գործառնության խնդիրը Հայաստանում, ավելի կոնկրետ 2013 թվականի հուլիսին կառավարության որոշման արդյունքում ստեղծված նոր իրավիճակը։ Այս որոշման արդյունքում երկու տեսչություններ, աշխատանքի պետական տեսչությունը եւ հիգիենիկ եւ հակահամաճարակային տեսչությունը միաձուլվեցին եւ ստեղծվեց նոր տեսչություն, առողջապահական պետական տեսչությունը։ Առաջին հայացքից արդեն ակնհայտ էր, որ այս միաձուլումը բավականին խնդիրներ է առաջ բերում աշխատանքային նորմերի, օրենսդրության կատարման նկատմամբ պետական վերահսկողության բնագավառում, կադրերի կրճատում, նոր ինստիտուցիոնալ կառուցվածք եւ այլն, եւ հիմա դրան ավելի մանրամասն կանդրադառնանք, բայց մինչ այդ ցանկանայի մի փոքր միջազգային փորձը ներկայացնել, որպեսզի հասկանանք, թե Հայաստանում տեղի ունեցող այս փոփոխությունները ինչքանով են համահունչ լավագույն միջազգային փորձին։ Նախ առաջին բանը, որ տեսնում ենք, օրինակ եվրոպական երկրների մեծամասնությունում աշխատանքի հարցերը կարգավորվում են աշխատանքի եւ կամ սոցիալական հարցերի նախարարության կողմից։ Մեծ մասում երկրների այս նախարարությունն է պատասխանատու, այսինքն այնպես, ինչպես Հայաստանում էր մինչեւ 2013 թվականի հուլիսը։ Բացի այդ, տեսչությունը հաշվետու է եռակողմ հանձնաժողովին, կառավարություն, գործատուներ եւ արմիություններ, եւ պետության դերը հաճախ տեսչության կառավարման գործում նվազագույնի է հասցված։ Մյուս առանձնահատկությունը, միտումը, որ գնալով տեղի ունենում աշխատանքի տեսչությունների դերի բարձրացում եւ կարեւորում։ Աշխատանքի միջազգային կազմակերպությունը 2009-2010 թվականներին փաստաթղթեր ընդունեց, օրինակ աշխատանքի գլոբալ պակտը, որտեղ կոչ էր անում կառավարություններին զարգացնել աշխատանքի պետական տեսչությունների գործառնությունը, նրանց լիազորությունները առավել ընդլայնել եւ ամրապնդել, եւ ճանաչում էր տեսչությունը որպես աշխատաշուկայում գործող, ուրեմն դերակատարներից, կարևորագույններից մեկը, որպես աշխատողների շահերի իրավունքների պաշտպանության կարևոր կառույց եւ այլն։ Նույնիսկ համաշխարհային տնտեսական ճգնաժամը, որը թվում էր, թե պետք է բերի կառավարության լիազորությունների կրճատմանը, դեպքերի մեծ մասում հակառակ ազդեցությունն ունեցավ։ Որոշ երկրներում իհարկե ճգնաժամի ազդեցությամբ տեսչությունների կադրային ռեսուրսը կրճատվեց, ստուգումների թիվը նվազեց այն հիմնավորման, որ դա ճգնաժամի պայմաններում կարող է խանգարել գործարար միջավայրին, բայց
էլի մեծ մասում երկրների հակառակը տեղի ունեցավ։ Պետությունները շատ ավելի ընդլայնեցին տեսչությունների գործառույթները, առավել մեծացրեցին ստուգումների թիվը, որպեսզի ճգնաժամի պայմաններում առավել ուրեմն երաշխիքներ ապահովեն աշխատողների համար, նրանց իրավունքները պաշտպանեն։ Եվ ևս մի միտում, վերջինը, որ կուզեի նշել, դա աշխատանքի հարցերով զբաղվող տարբեր կառույցների միավորումն է մեկ միասնական համակարգի շրջանակներում։ Բայց պետք է այստեղ հստակ տարբերակենք, որտեղ սա միայն առաջին հայացքից է նման նրան, ինչ որ տեղի ունեցավ Հայաստանում։ Իրականում էլի եվրոպական երկրներում միավորվում են միայն աշխատանքի հարցերով զբաղվող տարբեր կառույցները, օրինակ զբաղվածության գործակալությունները, ծառայությունները եւ աշխատանքի տեսչությունները, կամ աշխատաշուկայի հարցերով զբաղվող տարբեր կառույցները միավորվում են մեկ համակարգի շրջանակներում։ Այնինչ տեղի ունեցավ Հայաստանում, սրան համահունչ չէ, որովհետև երկու տարբեր գործառույթներ ունեցող կառույցներ միավորվեցին՝ աշխատանքի եւ առողջապահության, սանիտարական, հիգենիկ եւ այլն։ Հիմա ավելի կոնկրետ որոշ հետևանքների մասին, հիմնական հետևանքն այն է, որ ներկայումս առանձնացված պետական մարմին այլևս գոյություն չունի, որը հենց մասնագիտացված կլիներ աշխատանքային հարցերի ուղղությամբ վերահսկողություն եւ հսկողություն իրականացնելու։ Առողջապահության նախարարությունն է իրականացնելու նոր տեսչության, ուրեմն, կառավարումը, նրա աշխատակազմում է գործում, ինչը նշանակում է, որ գործում ենք ոչ մասնագիտացված կառույցի հետ, այսինքն՝ ի տարբերություն աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության, որը մասնագիտացված էր եւ բավական փորձառու։ Կառավարության որոշման տեքստի մեջ ընդհանրապես հիմնավորումներ չկան այն մասին, թե այս փոփոխությունը ինչի էր պետք, որոնք են սրա հիմքերը, անհրաժեշտությունը կատարված փոփոխության, կոնկրետ փոփոխությունների անհրաժեշտությունը եւ այլն։ Որոշումը, ինչպես հետազոտության ընթացքում պարզվեց, որևէ շահագրգիր կողմի հետ չի քննարկվել, նույնիսկ տեսչության աշխատակիցների զգալի մասը այս փոփոխության մասին իմացել է post-factum, այսինքն ընդունումից հետո միայն։ Արմիությունները, մարդու իրավունքների պաշտպանը, գործատուների միությունը եւ այլ կառույցները, ովքեր պետք է անմիջականորեն ներգրավեն, կամ տեղյակ չեն եղել, կամ միայն ընդունումից հետո են իրազեկվել սրա մասին։ Մյուս հակասությունը, տեսչական բարեփոխումների քաղաքականությունը եւ հայեցակարգը, որը 2009 թվականից է գործում, ընդունվել է կառավարության կողմից, ասում է, որ պետք է տեղի ունենա յուրաքանչյուր առանձին տեսչության բարեփոխում։ Եվ այս հայեցակարգում կարմիր թելի պես անցնում է այն միտքը, որ բեկումնային կառուցվածքային փոփոխություններ հարկավոր չեն, այսինքն անընդհատ շեշտվում է բովանդակային փոփոխությունների մասին, վերապատրաստման կարողությունների եւ այլնի, եւ հակառակը, այդ կտրուկ փոփոխությունները կառուցվածքային, կարելի ասել, որ մերժվում են հայեցակարգում կամ դրանց մասին խոսք չկա, եւ պաստորեն այս որոշումը հակասում է նաեւ հենց իր կառավարության որդեգրած տեսչական բարեփոխումների քաղաքականությանը։ Բազմաթիվ իրավական խնդիրներ են առաջացել աշխատանքային օրենսգրքի 34-րդ հոդվածի, տարբեր այլ հոդվածների 109, 119, 250 եւ այլն, դրանց պահանջների կատարման անհնարինություն է առաջացել, քանի որ այս հոդվածներում եւ դրանց առանձին կետերում նշված է աշխատանքի տեսչության մասին։ Խնդիր կա նաեւ այն բանը, որ աշխատանքի պետական տեսչության մասին օրենքը կա, ուժը կորսած չի ճանաչել, բայց այդ մարմինը փաստորեն չկա։ Նշված խնդիրներին որպես հիմնական հակափաստարկ վերվում է այն հիմնավորումը, որ նոր տեսչությունը իրավահ հաջորդն է նախկինի, պետական մարմինները այս փաստարկն են վերում։ Իրավահաջորդության հետ կապված էլ բազմաթիվ խնդիրներ կան, որովհետև
փորձագետների մեծ մասը, այդ թվում իրավաբանների, համակարծիք են, որ կառավարության որոշմամբ չի կարող ապահովել այն մարմնի իրավաջորդությունը, որը գործում է օրենքի հիման վրա։ Մենք գիտենք, որ կա աշխատանքի պետական տեսչության մասին օրենք։ Բայց սա, եթե նույնիսկ անտեսենք այս խնդիրը, այսինքն համարենք, որ իրավահաջորդն է, այստեղ նոր խնդիր է իհայտ գալիս, խնդիրն այն է, որ կառավարության որոշմամբ նաև նոր տեսչության կանոնադրությունն է հաստատվել, եւ այս նոր կանոնադրության մեջ բազմաթիվ խնդիրներ, գործառույթներ եւ այլն կրճատված են, փոփոխված են։ Այսինքն մենք երկընտրանքի առջև ենք, կամ պետք է ընդունենք, որ իրավահաջորդը չէ, այդ դեպքում դա շատ լուրջ հարց է, այսինքն դա անօրինական այդ մարմինը, կամ եթե իրավահաջորդն է, ինչպես է կառավարությունը որոշ լիազորություններ կրճատել, փոփոխել եւ այլն։ Եթե իրավահաջորդն է, պետք է ուրեմն օրենքի ուժով, նույն ծավալով, նույն բովանդակությամբ նույնը իրականացներ։ Այսինքն երկու դեպքում էլ գործ ունենք ոչ օրինաչափ կամ, չգիտեմ, ոչ իրավաչափ գործունեության հետ։ Ես իրավաբան չեմ, իրավաբանները ավելի ճիշտ երևի կբնութագրեն։ Աշխատանքի պետական տեսուչ, գլխավոր տեսուչ, այս կարգավիճակները կանոնադրության մեջ օգտագործված չեն, եւ պարզ չէ, օրինակ, աշխատանքի գլխավոր պետական տեսուչը, որը վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով իրավունք ուներ տույժ կիրառելու, հիմա ով է այս անձի փոխարեն, պաշտոնյայի փոխարեն տույժ կիրառելու որոշում կայացնելու, այս հարցը բաց է, որովհետեւ կարգավիճակը չկա։ Կարգավիճակները տեսուչների միայն նախարարի, առողջապահության նախարարի հրամանով են կարգավորվում, բայց պարզ է, որ հրամանը եւ օրենքը միանգամայն տարբեր ուժ ունեն, եւ պարզ չէ, արդյոք նախարարի հրամանը հենց նույն կարգավիճակի մասին է խոսում, այսինքն սրանց կապող օղակը չկա։ Տեսչության մասին օրենքը որևէ կերպ կանոնադրության մեջ հիշատակված չէ, եւ սա մի այլ խնդիր է արտացոլում, որ նոր տեսչության կանոնադրության մեջ երկու տեսչությունների լիազորությունները, խնդիրները եւ այլն հավասարաչափ եւ ներդաշնակ ներկայացված չեն։ Առողջապահական բնույթի խնդիրներին, գործառույթներին բավականին մեծ տեղ է հատկացված ծավալ, օրենքներին հղումներ են կատարվում, օրինակ սննդի, անվտանգության, դեղեորայքի եւ այլնի մասին հղումները հստակ կան, բայց առողջ աշխատանքային իրավունքի, աշխատանքային օրենսդրության որևէ օրենքի, որևէ փաստաթղթի այս կանոնադրության մեջ հղում չկա։ Ինչպես նշեցի, տարբեր գործառույթներ կրճատվել են, օրինակ տեղեկատվություն ստանալուն աջակցելը գործատուներին, աշխատողներին։ Էլի բոլոր տեսնում ենք, միջազգային փորձը ցույց է տալիս, որ տեսչությունները գնալով զարգացնում են խորհրդատվական մոտեցումը, դա ամենագլխավոր միտումներից մեկն է։ Մեզ մոտ փաստորեն հակառակն է, փոխանակ խորհրդատվական մոտեցումը գնահատվի, այս խնդիրը կանոնադրությունից դուրս է բերվել, տեղեկատվություն ստանալուն աջակցելը, սա այլևս նշված չէ կանոնադրության մեջ։ Իհարկե կարող ենք ասել, որ տեսչությունը այսպես թե այնպես դա իրականացնելու է, բայց եթե փոփոխություն է իրականացում, պետք է նաև դրա իրավական հիմքը լինի։ Էլի հետաքրքիր բացթողում կա, ստուգումների մասին որևէ խոսք չկա։ Տեսչությունը հիմնական եղանակը, որով իրականացնում է իր հսկողությունն ու վերահսկողությունը, ստուգումների միջոցն է։ Կանոնադրության մեջ որևէ տեղ նշված չէ, որ ստուգում իրականացնելու իրավասություն ունի։ Կրկին, մենք կարող ենք ասել, որ այդ կարգավորումը տրված է ստուգումների կազմակերպման, անցկացման մասին ՀՀ օրենքով եւ այլ փաստաթղթերով, բայց պարզ չէ, դեպքում ինչու են առողջապահական բնույթի ստուգումները հստակ նշված, ստուգում բառը կիրառված է եւ այլն, իսկ աշխատանքայինը ոչ։ Այսինքն կամ սա ոչ միտումնավոր բացթողման արդյունք է, կամ միտում կա, որպեսզի այս խնդիրը չնշվի։ Կոնվենցիաների հետ բազմաթիվ հակասություններ կան, օրինակ 150 կոնվենցիան աշխատանքի միջազգային կազմակերպության նշում է, որ պետք է աստիճանաբար
վար այս համակարգի գործառույթները ընդլայնվեն։ Մեզ մոտ փաստորեն հակառակը տեղի ունեցավ։ Համար 81 կոնվենցիան կրկին ԱՄԿ-ի կողմից ընդունված ասում է, որ պետք է տարբեր մասնագետները բժշկության, քիմիայի, մեխանիկայի եւ այլն ներգրավեն տեսչության աշխատանքներում, քանի որ կա կադրերի կրճատում, էլի պարզ չէ, թե այս խնդիրը ինչպես է լուծվելու։ Նախկինում ավելի շատ հնարավորություն կար լայն կադրերի մեծ թվի պարագայում, քան հիմա։ Մյուս հակասությունը 150 կոնվենցիայում խոսվում է այն մասին, որ աշխատանքի հարցերով պետք է զբաղվեն պետական այն մարմինները, որոնք նման իրավասություն ունեն, այսինքն որոնք զբաղվում են կամ կոչված են կամ լիազորված են աշխատանքային խնդիրներով, ուրեմն գործունեություն իրականացնելու։ Պարտադիր չէ, որ դա լինի նախարարությունը, աշխատանքի նախարարություն, կարող է լինել այլ մարմին, բայց հստակ կոնվենցիայում նշված է, որ պետք է լինեն այն մարմինները, որոնք նման իրավասություն ունեն։ Հիմա առողջապահության նախարարությունը չունի նման լիազորություն կամ իրավասություն, կրկին հակասություն է։ Փորձագետները նաև մի այսպիսի առաջարկ են ներկայացրել, որ տեսչությունը, տեսչության գործառնությունը չպետք է լինի որևէ նախարարության կազմում, լինի դա առողջապահության, թե աշխատանքի հարցերի, որովհետև այս պարագայում տեսչության անկախությունը կասկածի տակ է դրվում։ Օրինակ տեսչությունը նախարարության տարբեր ստորաբաժանումներում, ենթակառուցվածքներում ստուգումներ անելու հարցում կաշկանդված է եւ այլն։ Եվ առաջարկվում էր կառավարության առընթեր մարմինների գործունեությունը, սա կարծես թե կառավարության որդեգրած քաղաքականության մեջ դրական կետերից մեկն է, տեսչական բարեփոխումների գործընթացը կարծես տանում է դրան եւ սա պետք է դրական նաեւ գնահատել։ Մի քանի հետևանքներ էլ կարճ, օրինակ տեսուշների թվի կրճատումը, գրեթե կրկնակի կրճատում։ Կրկին մենք չեն կարող պնդել վստահաբար, որ սա բացասական է, միգուցե այս թիվը արդարացված է, բայց որևէ փաստարկ հիմնավորում սրա մասին չունենք։ Ինչու 62 եւ ոչ ավել կամ պակաս, որն է սրա հիմքը, ինչ հաշվարկ է ընկած այս թվի որոշման հիմքում։ Միգուցե պետք էր ավելի կրճատել տեսուշների թիվը կամ հակառակը։ Տեսուշների թվի ոչ համաչաբաշխվածություն կա նաև Հայաստանի տարածքում, տեսնում ենք, որ որոշ մարզերում տեսուշների ծանրաբեռնվածությունը շատ ավելի բարձր է, քան այլ մարզերում։ Մյուս հարցը աշխատանքի անվտանգության հետ կապված հարցն է, որը կարող ենք այս բարեփոխման դրական կետերից մեկը համարել, այսինքն փոփոխության արդյունքում աշխատանքի անվտանգության հարցերը, աշխատողների առողջության հարցերը ավելի ուրեմն ուշադրության կարժանան, բայց դրա համար էլի փոփոխություններ են հարկավոր, օրինակ ստուգաթերթում, որը կառավարության կողմից է հաստատվել, որտեղ այս բոլոր հարցերը կներառվեն։ Եվ վերջում ես կուզեի մի քանի առաջարկներ նշել, քանի որ ժամանակը սահմանափակ է, բոլոր խնդիրներին հնարավորություն չեղավ անդրադառնալ, իրականում խնդիրները ավելի շատ են։ Օրինակ, միայն այն խնդիրը, որ մինչև իր ստեղծումից 6 ամսվա ընթացքում տեսչության կողմից ծրագրային ստուգումներ չէին իրականացվել։ Եվ կրկին հստակ հիմնավորում չկար, թե ինչու։ Փորձագետների կարծիքը, տեսակետը այն էր, որ սա հենց այս որոշման բացերի հետևանքն է, այսինքն ստուգումներ չեն իրականացում այն պատճառով, որ իրավական հիմքը ապահովված չէ եւ ակտերը, որ տեսուշների կողմից պետք է կայացվեն, կարող են վիճարկվել, խնդիրներ առաջ բերել եւ այլն։ Եվ մի քանի առաջարկներ, թե ինչ պետք է անել այս պահից սկսած, քիչ իրատեսական եմ համարում, որ այս որոշումը լիովին, ուրեմն կվերանայվի տեսչության նախքին կարգավիճակը, կվերականգնվի, բայց ինչ կարող ենք անել գոնե նվազագույն չափով, որպեսզի այս խնդիրները հաղթահարվեն։ Բնականաբար առաջինը այդ իրավահաջորդության փաստի համոզիչ հաստատումն է, փաստարկումը։
Դա կլինի նոր որոշում կառավարության, թե այլ եղանակով, բայց պետք է հստակ կարգավորվեն իրավահաջորդության խնդիրները։ Մյուսը, որ պետք է տեսչությունը ամեն դեպքում գործի օրենքի հիման վրա։ Եվ այստեղ նույնպես խնդիր կա, որովհետև կառավարությունը ապրիլի 19-ից 2014 թվականի ներառել էր տեսչության մասին օրենքը ուժը կորցրած ճանաչելու հարցը։ Այսինքն նման առաջարկ պետք է ներկայացվի ազգային ժողովին։ Եվ այս դեպքում տեսչությունը փաստորեն նաև իր բարձր իրավական կարգավիճակը կորցնում է, օրենքի հիման վրա գործելու հնարավորությունն է կորցնում։ Նոր տեսչության կանոնադրության մեջ պետք է ապահովել այդ երկու տեսչությունների գործառույթների խնդիրների համաչափ եւ հավասար ծավալով ներկայացումը։ Չպետք է ստորադասվեն աշխատանքային խնդիրներ, այսինքն եւ օրենքները պետք է նշվեն, հղումարվի եւ ստուգման լիազորությունը հստակ ամրագրվի եւ այլն։ Աշխատանք բառը շատ կարեւոր է, որ կիրառվի, որովհետեւ քանի որ այս բառը չի կիրառվում նոր տեսչության անվանման մեջ, շփոթություն է առաջ բերում եւ գործատուները, աշխատողները տեղյակ չեն, որ այս նոր մարմինը զբաղվում է նաև աշխատանքի հարցերով։ Միգուցե վերանվանվի աշխատանքի եւ առողջության հարցերով տեսչություն կամ այլ անվանում, բայց որտեղ կլինի աշխատանք բառը։ Կարգավիճակները, աշխատանքի պետական տեսուչ, գլխավոր պետական տեսուչ նույնպես պետք է հստակ ամրագրվեն նաև կանոնադրության մեջ եւ ոչ թե լրացուցիչ հրամաններով կամ այլ ակտերով, ուրեմն ներառվեն։ Մյուս կարևոր խնդիրը վերաբերում է տեսչության նախաձեռնությամբ վարույթների իրականացմանը, այս մասին նաև նախորդ բանախոսները նշեցին, կան բազմաթիվ ակնհայտ խախտումներ աշխատանքային օրենսդրության նորմերի եւ դրանց հետևող որևէ միջամտություն մենք հաճախ չենք տեսնում։ Մեծ մասը վարչական վարույթների հարուցվում են քաղաքացիների դիմումների հիման վրա, բայց մենք գիտենք, որ տեսչությունը նաև իր հայեցողությամբ ունի վարույթ հարուցելու լիազորություն, այսինքն հայեցողական լիազորություն։ Եվ այստեղ տեղին է արդարացված այն քննադատությունը, որ ինչու տեսչությունը մինչ այս պահը իր նախաձեռնությամբ շատ քիչ թվով է նման վարույթներ հարուցել։ Այն խախտումների, որոնք հասարակության համար ակնհայտ են եւ ամեն օր դրանց հետ բախվում ենք, սկսած տաքսիստների գիշերային չնորմավորված աշխատանքից, հանգստի ժամանակի ուրեմն նվազ տևողությունից, որը հակասում է աշխատանքային օրենսգրքի պահանջներին, եւ այլ բազմաթիվ խախտումներ, որոնք մենք ամեն օր տեսնում ենք։ Բնականաբար տեսչությունը նույնպես տեսչության աշխատակիցները, որոնք հանրության մաս են կազմում, իրենք նույնպես տիրապետում են այս փաստերին։ Եվ պետք է որևէ մեխանիզմ մշակել, որպեսզի սեփական նախաձեռնության վարույթի հարուցումը լինի կանխատեսելի։ Այսինքն մենք չթողնենք դա տեսչության հայեցողությանը միայն, այլ վստահ լինենք որպես հանրություն, որ տեսչությունը այս կամ այն փաստի առնչությամբ անպայման որևէ կերպ կարձագանքի։ Եթե ոչ վարույթ հարուցի, գոնե ուսումնասիրություն իրականացնի, որտեղ դրա լիազորությունը նույնպես ունի։ Աշխատանքի անվտանգ պայմանների հետ կապված, որը կրկին միջազգային ամենահիմնական ուրեմն միտումներից մեկն է, տեսուչներին հարկավոր է ապահովել նաև համապատասխան կրթությամբ, տեխնիկական, ինժեներական կրթության, նաև սարքավորումներով, որտեղ մինչ այս պահը կրկին տեսուչները կարծես թե չեն ունեցել նման սարքավորումներ։ Պարզ չէ, օրինակ, աշխատավայրում օդի աղտոտվածությունը կամ վտանգավոր քիմիական նյութերի մակարդակը եւ այլ խնդիրներ, որոնք առողջությանն են առնչում, ինչպես են չափելու, ինչ սարքերով, ինչպես։ Տեսուչների համաչափ բաշխվածության մասին նշվեց, սա նույնպես խնդիր է, որը պետք է ապահովվի։ Տեսչության կայքը նախկինում շատ դրական դեր ուներ, որովհետև այս բոլոր խնդիրները ներկայացվում էին, հիմա նախարարության կայքում ընդամենը մի էջ է, որը բավարար տեղեկատվություն չի ապահովում, նույնիսկ տեսչության անվանումը ամբողջությամբ գրված չի, որպեսզի
մարդիկ կարողանան հեշտ գտնել։ Այսինքն սա տեխնիկական խնդիր է, որը քննարկումների ընթացքում բարձրաձայնվել է, նաև այս հետազոտության շնորհանդեսի, նաև կառավարության ներկայացուցիչների հետ հանդիպան, բայց նույնիսկ այս փոքր խնդիրը, չգիտես ինչու, չի լուծվում։ Եվ կայքում հնարավոր է նաև ապահովել այդ հանրային հնչեղություն ունեցող խնդիրների թափանցիկություն, օրինակ նույն տաքսիստների կամ այլ ուրեմն աշխատողների իրավունքների պաշտպանության ընթացքը, այսինքն հանրությունը պետք է հնարավորություն ունենա հասկանալ, թե ինչ ընթացք է տրված դիմումին, ինչ խախտումներ են հայտնաբերված, որոնք են առավել անբարեխիղճ գործատուները, որոնք են բարեխիղճ գործատուները և այլն։ Եվ վերջին առաջարկը վերաբերում է տեսչության գործունեության արդյունավետությանը։ Երբ որ մենք նայում ենք տեսչության հաշվետվությունները, տեսնում ենք, որ շատ տպավորիչ էին արդյունքները և բոլոր փորձագետները շատ բարձր են գնահատել տեսչության մինչ այս պահը իրականացրած գործունեությունը և իր մասնագիտացվածության և կարողությունների և հայտնաբերած խախտումների և այլնի առումով։ Եվ այս պահի սկսած նաև կարևոր է, որպեսի հանրությունը արդյունավետության մասին պատկերացում ունենա։ Այսինքն այն, ինչ արվում է, մենք ընդունում ենք որպես փաստ առանց քննադատության, այսինքն մեզ համար պարզ չէ, թե տեսչությունը դրանից ավելին կարող է անել, թե ոչ։ Որն է այն շեմը, որից ցածր մենք ասենք, որ տեսչությունը արդյունավետ չէ։ Կարծում եմ, որ արդյունավետության համար որպես հիմք կարող ենք վերցնել նախորդ տարիների արդյունքները, սահմանել դրանք և տարեց տարի բարձրացնել, ավելացնել։ Ընդհանուր առմամբ սրանք էին արդյունքները, վերջում կուզենայի նշել, որ ճիշտ է, ավելի շատ բացասական երևույթների մասին խոսեցինք, հակասությունների, ինքնին այս բարեփոխումը ոչ լավն է, ոչ վատը։ Մի պարագայում կարող է լավը լինել, եթե մենք հստակ պատկերացում ունենանք նպատակների մասին և ունենանք հիմնավորումներ։ Այսինքն այն, ինչ որ նշվեց նաև քննադատական տեսանկյունից, որպես բացասական երևույթ, մեր ընկալումը կարող է փոխվել, դա կարող ենք դրական ընկալել, եթե մենք տեսնենք հեռահար նպատակը, այսինքն հասկանանք, թե որն է կառավարության մոտեցումը, քաղաքականությունը որն է, ռազմավարությունը, ինչ է ուզում անել, միայն աշխատանքի անվտանգության հարցերին է ուշադրություն դարձնելու և անտեսելու է օրենսդրության հարցերը, թե այս երկուսը միասին, ինչու է տեսուչների թիվը այսքան և ոչ շատ կամ քիչ, ինչու է ստուգումների մասին ստուգումների այդ լիազորությունը անտեսված։ Երբ որ այս հիմնավորումները լինեն, կարծում եմ այս նաև քննադատական տեսակետների մի զգալի մասը մի գուցե փոխակերպվի դրականի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ ես մասնակիցներս ուզում զգուշացնել, որ նոր տեսչության հետ կապված նոր տեսչության աշխատանքների Ձեր աշխատանքային իրավունքի պաշտպանության ոլորտում մենք կլսենք ընդմիջումից հետո, կներկայացնի տեսչության պետ պարոն Արտակ Սահակյանը, իսկ այժմ մենք ժամանակ ունենք միջև սուրճի ընդմիջումը քննարկելու, հարցեր բարձրացնելու և փոքր ելույթներ ունենալու, խնդրում եմ ձեռք բարձրացնելով ես ձայն կտամ, խնդրում եմ ներկայանալ և խնդրում եմ փորձել ամենաշատը 3-4 րոպեվա մեջ ձեր ասելիքն ասել, եթե հարցեր չեն։ Խնդրեմ։ Շնորհակալություն եմ հայտնում։ Գասեք, խնդրում եմ։ Գեղարքունիքի մարս, Չոգվերի Գետաշեն, Թիվերկու միջնակարգ դպրոցի ուսուցիչ։ Շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար և այստեղ լսելու այն աշխատանքային իրավունքի հետ կապված հարցերը, որ մտահոգում է բոլորիդ։ Այսօր իսկապես ամեն քայլափոխին խախտվում է մարդու իրավունքները և հատկապես
երբ երկարամյա տարիքում աշխատում ես նույն դպրոցում եւ անցում ես կենսաթոշակի եւ հարտեսում ես, որ խախտվել է քո իրավունքները, զրկվում ես մասնակի կենսաթոշակի իրավունքից, պատճառը կայանում է նրանում, որ խորհրդային տարիների աշխատած դպրոցում աշխատած պաշտոնների անվանափոխման հետևանքով տեղի ունեցել մի այնպիսի խապկանք, որ թվում է, թե այդ պաշտոնը կա, բայց իրականում այդ պաշտոնը չկա։ Ես կբերեմ մեկ օրինակ, մասնակի կենսաթոշակից օգտվելու 665N որոշումը, որտեղ նշվում է այն մասնագիտությունների պաշտոնները, որոնք իրավունք ունեն մասնակի կենսաթոշակ ստանալ։ Այնտեղ նշված է դպրոցի դիրեկտորի տնօրինի տեղակալ դասիրակության գծով։ Այդպիսի պաշտոն չի եղել ոչ խորհրդային տարիներին եւ չկա այժմ։ Դրա փոխարեն եղել է խորհրդային տարիներին արտադասարանական, արտադպրոցական դասիրակության գծով կազմակերպիչ, այժմ փոխել են այդ անունը, դնելով աշակերտների աջակցության գծով տնօրինի տեղակալ։ Թվում է, թե կա, բայց իրականում չկա։ Այդ դպրոցի տնօրինի տեղակալ դասիրակության գծով դա համարժեք է, որ նշեն Ամերիկյան Միացյալ Նահանգների պրեզիդենտ, Հայաստանի ոչ մի քաղաքացի այդ պաշտոնը չունի։ Եվ ոչ թե մենակ ես եմ, այլ հազարավոր մարդիկ այսօր այդ պրոբլեմի առաջ են։ Բոլորդ էլ հայտնի է, որ դպրոցի տնօրենը ունեցել է ընդամենը 2 տեղակալներ՝ ուսումնական գծով ուսմասվար և դասիրակության գծով, որ այսօր դասիրակության գծով չկա։ Եվ ես ուզում եմ այստեղ բոլորիդ ներկայացնել, որ այս հարցը կարծես թե անհայտ է բոլորին, բայց հազարավոր մարդիկ այսօր զրկվել են մասնակի կենսաթոշակի իրավունքից։ Դիմում ենք կառավարության տարբերատյաներին, ընդամենը գործավարի մակարդակով մակագրում են նույն տեղ կեսաթոշակի պետական ծառայություն, որտեղ էլ պատասխանում են, որ նման պաշտոն ընդգրկված չէ 665 որոշման մեջ։ Այսքանը։ Շնորհակալություն, շատ հետաքրքրական էր, կարծում սա, ես չգիտեմ, ես գուցե իրավաբանները կպատասխանեն, սա ինձ թվում է դատական գործ է։ Սա ինձ թվում է բան ռազմավարական դատական գործ կա։ Արդեն այդպես է թվում։ Մենք արդեն փորձ ունենք ավելի քան որին ես գիտեմ, 7 հոգի մեր Գյարքունիքի մարզից դիմել են դատարան, դատարանը նույնպես պաշտպանում է 665 որոշումը։ Նշված չէ պաշտոնը այդ ցուցակում։ Դա, բայց ինձ թվում է ամեն դեպքում այդ 665 որոշումը կարելի է բողոքարկել ինչ-որ ատյաններում, միջև սահմանական դատարանում։ 665 որոշումն ես ուղղակի ասում եմ, ընդամենը մեկ նիշ է պակասում, դա սատանայի թվից մեկ նիշ է պակասում։ Ես հատուկ ասեցի 665։ Եվ նրանք, ովքեր այդ որոշումը կայացրել են, ուրենց նրանք մատը սատանիների հետ կկապում։ Լավ, ելույթ ունեցողները կամ հարցեր։ Միբարեկյան, խնդրեմ, առաջինը որով տեսնեմ։ Ստեփան Հասան Ջավալյան, ազգային ժողովի ժառանգության ֆրակցիայի փորձագետ։ Ես որևէ բովանդակային, ճիշտ ասած, ասելիք չունեմ, իմ ասելիքը հետևյալն է։ Շնորհակալ եմ այսպիսի օգտակար և ժամանակին քննարկում կազմակերպելու համար։ Սա շատ արդիական, բայց նաև մոռացված մեզանում խնդիր է, հասարակության լայն շերտերին հուզող։ Կրկնակի շնորհակալ եմ Ավետիքին Մեջնումյան իր նախադեպը չունեցող ուսումնասիրության հրապարակման համար։ Ես առաջին հանդիպմանն էլ ներկայ եմ եղել և այնտեղ բարձրացված են օրենսդրական կարգավորման ենթակա լրջագույն հարցեր։ Ֆրակցիայի անունից լիազորված եմ ասելու, որ մենք պատրաստ ենք ընդունելու բոլոր հասարակական կազմակերպությունների կողմից օրենսդրական կարգավորման ենթակա առաջարկները, և հիմա ես ուսումնասիրում եմ, այստեղ զեկույցներ կան աշխատանքի իրավունքը, օրինակ Երևանում կամ մեկ այլ վերլուծություն, որտեղ բարձրացած են առարկայական օրենսդրական կարգավորման ենթակա խնդիրներ։
մենք ֆրակցիայում կուսումնասիրենք սա եւ համապատասխան օրենսդրական նախաձեռնություններով հանդես կգանք, բայց նաեւ միաժամանակ ուզում եմ բոլոր հասարակական կազմակերպություններին ասել նաեւ հետեւյալը, որ ձեր առաջարկներով կուզենա որ շատ ակտիվ լինեք, թող տպավորություն չստեղծվի, որ ազգային ժողովում պատգամավորները տեղյակ են ամեն ինչից ու ամեն խնդիրներից, նրանք կարոտ են, իհարկե խոսքս աշխատող պատգամավորների մասին է, այսպիսի ուսումնասիրությունների եւ առաջարկների, այնպես որ ձեր առաջարկներով պրեսինգի ենթարկեք պարլամենտականներին, որպեսզի նրանք ձեր բարձրացած խնդիրները դնեն օրենսդրական կարգավորման մակարդակի վրա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն միանգամից, քանի որ դուք այդպիսի առաջարկություն արեցիք, ես էլ միանգամից հանդիպակաց առաջարկություն եմ անում, կարող եք կազմակերպել այս նույն թեմայով լսումներ ազգային ժողովում։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Իմիանում ինչ։ Բարև ձեզ, ընկերներ։ Ինչքան երկար ներկայացեք, խնդրում եմ։ Հա, Սահակյան Արտաշես, ՀՄԿ հերոստատեսության կողմից։ Առաջ մենք աշխատում էինք, հիմա չենք աշխատում եւ որոշել ենք արմիությունների զարգացման ճանապարհին կայնենք։ Ինչա դա նշանակում։ Այստեղ ես բերել եմ հոդված, եւ որտեղ էլ նշվում է, որ որտեղ է ստեղծվել արմիությունները։ Եվ ինչի համար է ստեղծվել։ Անգլիայում նա չէ ստեղծվել առաջի արմիությունները։ Եվ ինչի համար է ստեղծվել։ Ստեղծվել է, որ սեփականատերներին եւ աշխատողներին համերաշխացնեն։ Գործարար մարդիկ, ով աշխատում է, նրանք պիտի սեփականատերների հետ պայմանագրի մեջ մտնեն։ Պետությունը պիտի օգնի մենակ։ Պետությունը իր օրենքներով պիտի օգնի։ Մենք տեսնում ենք, այստեղ մեր ընկերը ասեց, որ տեսուչները քիչ են, ազգային ժողովի լուսումներ են ուզում անեն։ Դա ոչ մի բան չի տա, դա մենք էլի մի տարի կամ երկու տարի հետ ենք ընկնում։ Իմ առաջարկս ստեղծել շարժում, արմիությունների շարժում, Հայաստանի արմիությունների շարժում, անկախ արմիությունների, ստեղծել անկախ արմիությունների եւ այդ շարժումը լայնացնել, եւ ազգային ժողովում մենք ունենանք արդեն իր մեր ներկայացուցիչները։ Այդ ժամանակ մենք կարող ենք արդեն խոսենք։ Իսկ ամեն մեկը կվախի իր սեփականատերից, աշխատողները կվախեն, եւ ոչ մեկը, եւ ոնց որ ասում էին պարոնները, որ ոչ մեկը պաշտպանված չի։ Այո, պաշտպանված չի, դաժե մեր ոստիկանները պաշտպանված չեն այսօր իրանց իրավունքներից, դաժե լրագրողները պաշտպանված չեն իրանց իրավունքներից աշխատանքային, դրա որ իրանց կազատ են աշխատանքից։ Իսկ դա միացում է պետք, մենք միասին պիտի միանանք, որ ստեղծենք միած շարժում, առանց դրա ոչ մի բան չի լինի։ Դե ոնց որ նշվեց տեսուչները, տեսուչների քանակը մեծացնելը, դա նույն ձևի մեծացնելա բանի մարդկանց, որոնք ոչ մի բան չեն անում ու նստած մենակ գումար են ստանում։ Ինչպես։ Ահ, այդ շարժումը դի օրակարգի մեջ դրվի, ինձ թվում է, եւ տեսնենք, մենք կարող ենք այդ շարժումը միասին սկսենք, թե չէ։ Ինձ մոտ վերջ։ Հա՞, հարցեք տալիս։ Հա, ես եւ մենք մեկ դրա մասի զրուցել ենք, ես չգիտեմ ոնց պատասխանեմ, ես ի վերջո ոնց մենք ստեղծենք այդ շարժումը, իմ կարծիքով չգիտեմ ինչքանով ինձ ինձ է հայտնի, արմիությունները ստեղծում են իրենց կողմից, ասենք ենթադրենք երթուղային տաքսիների իշխանությունների կողմից երբեք շարժումը, կներեք, իշխանության կողմից չեմ ասում, ասում աշխատողների, ենթադրենք երթուղային տաքսիների վարորդները, ոչ թե մենք պետք է իրենց համար ստեղծենք երթուղային տաքսիների վարորդների արմիա։ Մենք շարժումի գլուխը պետք է դառնանք։ Լավ, լավ, հիմա կասեն արմիությունների կայացիչները։ Լավ, շնորհակալություն, այլ հարց է, դուք եք ուզում պատասխանեք, թե չէ։ Խնդրեմ, պատասխանեք այս հարցին։
Շնորհակալություն, Բարիս Խառատյան, Հայաստանի Արմիությունների Կոնֆեդերացիա։ Նախ եւ առաջ շնորհակալություն իհարկե այս քննարկումը կազմակերպելու համար։ Մի քանի դիտարկումներ ես փոքրինչ ավելի ուշ կհայտնեմ, հիմա կփորձեմ ավելի կոնկրետ մի քանի հարցերի վերաբերյալ իմ մոտեցումը ներկայացնել եւ որպեսի բոլորի համար պարզ դառնակ, ցանկանայի հասկանալ ինչ է նշանակում այստեղ մի քանի անգամ հնչեց այդ արտահայտությունը ազատ անկախ արմիություններ։ Ազատ ինչից, անկախ եւ ումից։ Որովհետեւ փորձեմ պարզաբանել այս հարցը։ Հայաստանի Հանրապետությունում եւ ցանկացած երկրում, որտեղ գոյություն ունեն արմիություններ եւ նրանց գործունեությունը թույլատրված է, նրանք գործում են որոշ իրավական ակտերի հիման վրա։ Չկա երկիր, չկա գոյություն չունի այդպիսի երկիր, որտեղ համապատասխան իրավական ակտ գոյություն չունենա եւ գոյություն ունենան արեստակցական միություններ։ Եթե գանք Հայաստան, ապա Հայաստանում գոյություն ունի 2000 թվականին ընդունված եւ 2001 թվականից ուժի մեջ մտած արեստակցական միությունների մասին օրենքը, որով կարգավորվում է արմիություններ ստեղծելու կարգը, նրանց գործառույթները, իրավունքները, պարտականությունները, պատասխանատվությունը եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն, եթե մենք ցանկանում ենք ստեղծել արմիություններ, դա պետք է լինի աշխատողի ցանկությունը, դա պետք է ձեռնտու լինի աշխատողին։ Այսօր, երբ Հայաստանում ստվերը աշխատանքային հարաբերություններում կազմում է 50% եւ այդ ուսումնասիրությունները իրականացրել են, թիվը մոտավոր է 50%-ի սահմաններում, ավելի ճիշտ այսպես ասենք, երբ այդ ուսումնասիրությունները իրականացրել են ոչ մեր կազմակերպությունները, Ասիական զարգացման բանկն է իրականացրել, աշխատանքի միջազգային կազմակերպությունն է իրականացնել, ոչ ֆորմալ զբաղվածությունը Հայաստանի Հանրապետությունում կազմում է 50%։ Ոչ ֆորմալը դա օրենքին չհամապատասխանող, պատշաճ ձևով չձևակերպված աշխատանքային հարաբերություններ են։ Այսինքն, եթե ես կատարում եմ իմ աշխատանքային պարտականությունները գործատուի մոտ, եւ այդ պարտականությունները ոչ մի փաստաթղթով ամրագրված չեն, եվ ես ստանում եմ իմ հասանելի գումարը, իմ աշխատավարձը ծրարով կամ ինչ-որ այլ ձևով, որը ձեռնտու է եւ ինձ որպես աշխատողի եւ ձեռնտու է գործատուին։ Եվ այս ստվերային ոլորտում, որը այսօր ձեռնտու է եւ աշխատողին եւ գործատուին, տեսեք, ես աշխատողին չեմ առանձնացնում, որովհետեւ դա էլ է նրան ձեռնտու, որովհետեւ դա ունի իր նաեւ հետևանքները։ Հետևանքները կապված աշխատանքային իրավունքների հետ, ես չէի ասի իրավունք, կասեի իրավունքներ, դրա մասին երևի մի քիչ ավելի ուշ կխոսեմ, բայց այս պահին ուղղակի ուզում եմ բոլորին տեղեկացնել, որ Հայաստանի Արմիությունների Կոնֆեդերացիան իր մեջ ներառում է 20 ճյուղային արմիություն, որը նույնպես համապատասխանում է օրենքի պահանջներին, այդ 20 ճյուղային արմիություններում ներառված են 700, մոտավորապես 700 արեստակցական կազմակերպություններ, այն դեպքում, երբ Հայաստանում գրանցված են մոտավորապես 60,000 իրավաբանական անձինք, որոնք տարբեր գործնեություն են իրականացնում։ Այսինքն, տեսեք, եթե նույնիսկ այդ 60,000-ից իրականում գործողը ընդամենը կեսն է իրավաբանական անձանց, 30,000-ը, բավականին մեծ թիվ է, որտեղ կարելի է ստեղծել արմիություններ։ Արմիություններ արգելվում է ստեղծել սահմանադրությամբ եւ նույն օրենքով զինված ուժերում, ոստիկանությունում, հատուկ ծառայություններում, դատավորները իրավունք չունեն լինել արմիության անդամ, դատախազները իրավունք չունեն լինել արմիության անդամ եւ սահմանադրական դատարանի անդամները։ Մնացած բոլոր աշխատողները անկախ սեփականության ձևից իրավունք ունեն լինելու արմիության անդամ։ Սա իրավունք է, որը նույնպես ամրագրված է սահմանադրության մեջ, ստեղծել արմիություններ եւ անդամագրվել արմիություններին։ Մի քիչ երկարեց իմ խոսքը, բայց կներեք, շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ասեմ, դա ազատ անկախ արմիություն, երբ որ ասում ենք, բնականաբար բոլորս իներցիայով հիշում ենք խորհրդային միությունը, երբ որ արմիության
ղեկավարը նստում էր կուսկարտուղարի եւ տնորենի կողք իրար կողքեին եւ արմիության ասածը մենք այդպես ենք պատկերացնում, դրա համար ազատ անկախ արմիության ասելով մենք միշտ պատկերացնում ենք նույն այդ տարիների սոլիդարնեսը եւ այդ հոգեբանությամբ ենք շարժվում, սա մեկ. Երկրորդն էլ ձեր ասած այդ 50%-ը, որ ասում եք, ես յարքիա հետաքրական տվերին եւ բնականաբար լիի համաձայն ենք, բայց խնդիրն այն է, որ նույն ուսուցիչները, ասենք պետական հիմնարկներում ուսուցիչները կամ այլ հիմնարկներում իսկապես աշխատող ոչ թե ստվերային, չնայած դեղել է կիսաս ստվերային շատ հարցեր կան, իրենք շատ դժգոհ լինելով ամեն ինչից եւ այլն, բայց չեն համարձակվում ստեղծել արմիություն, այ խոսքը սրա մասին է, չեն համարձակվում։ Լավ, հետո կտամ վերջում կտամ։ Լավ, հիմա խնդրեմ Քրիստինե Մարկարյան, Transparency International հակակոռուպցիոն կենտրոն հասարակական կազմակերպություն։ Նախ ասեմ, որ շատ ուրախալի այն փաստը, որ աշխատանքային իրավունքը հայտնվել է իրավապաշտպանների ուշադրության կենտրոնում, եւ նաեւ կիսում եմ այն մտահոգությունը, որը պարոն Սակունցը հայտնեց այն մասին, որ քաղաքացիները չեն կարող իրացնել իրենց մյուս իրավունքները, քաղաքացիական եւ քաղաքական իրավունքները առանց աշխատանքի իրավունքում պաշտպանված լինելու։ Հարցը սուղված է պարոն Սակունցին. կան արդյոք ներազման մեխանիզմներ կամ լծակներ, որոնց միջոցով դուք պատրաստվում եք պաշտպանել այդ աշխատանքային իրավունքներ կոչվածը։ Այսինքն դա այնպիսի իրավունք է, որի խախտման վերաբերյալ նույն բյուջետում բյուջետավորման այդ բյուջետային աշխատողը պետք է հայտնի, եթե նա վախենում է հայտնի դրա մասին։ Դուք ո՞նց եք պատրաստվում պաշտպանել այդ նրա իրավունքը խախտված։ Կան արդյոք մեխանիզմներ։ Շնորհակալություն, իհարկե շատ դժվար հարց է, եւ այսօրվա քննարկման ճիշտ ասած հիմնական մեխն է, որպեսզի մենք կարողանանք այդ հարցը օրակարգում ուղղակի որպես առաջնային խնդիր տեսնենք ու այդ ուղությամբ զբաղենք։ Ասեմ, չունենք մենք որպես հասարակական կազմակերպություն հնարավորություն ենթադրենք դիմում գրելու աշխատանքի պետական տեսչություն, որ այսինչ տեղը, այսինչ աշխատանքային պայմանները կամ այսինչ աշխատանքային իրավունքները որևիցե մեկի խախտվում են եւ դրա հիման վրա գնա ուսումնասիրություն կատարել, քանի որ անձը պետք է դիմի։ Սա մեկ խնդիր, այսինքն զրկված ենք։ Անձին կարծեմ ասեցինք չեն դիմում, որովհետեւ իրանք ուղղակի եթե բողոքեն, իրանք կզրկվեն ընդհանրապես աշխատանքից։ Մեր միակ տարբերակ իհարկե փաստահավաք առաքելությունն է։ Փաստահավաք առաքելությունը առանձին աշխատողների շրջանում փաստերի հավաքելը, եթե հնարավոր լինի սեփական նախաձեռնությունից չարաշահումների հետ կապված, որտեղ աշխատավարձը ցենց է գրանցվում մեկ թիվ պայմանագրով, բոլորին այլ աշխատավարձ են ստանում, այսինքն հարկային պարտավորություններից հախուսափելու կամ մարդկանց դիտան քար նվազագույն աշխատավարձը վճարում են, բայց տաքսի ծառայությունը օրոցերիկով գրած է 50%-ով, 30%-ով, 20%-ով, հա, գրած է, չէ՞ որ այդքան են վճար բանը վարձատրում, բայց գնացիք պայմանագրերը նայեք, իրանք չեն համապատասխանում 10%-ներին, գործարքային չի, ստուգող չկա, այսինքն մենք հիմա պետքա բարձրացնենք, խնդիրն այն է, որ մեխանիզմներ պետք է ստեղծվեն, այսա շատ ճիշտ նշված աշխատանքի պետական տեսչության հարցը, այսինքն այնքան է աշխատանքային իրավունքի վրա մնացորդային վերաբերինք, որ արդեն տեղ չեն գտել այլն առողջապահության նախարարության ենթակայության, հա, մտցել են դեպքում, որ իրապես նա պետքա բավական ինքնուրույն եւ հզոր կառույց լինի, որ ընդհանրենք նույնիսկ աշխատողը ժամը 5-ից հետո, ընդհանրենք կամ ժամը 6-ին իր աշխատանքի վայրում ավել գտնվես, թե կուզ 1 րոպե կամ 5 րոպե, աշխատանքի պետական տեսչությունը տուգանի գործատուին, ասի դու իրավունք ունես իրան արտաժամի աշխատասին կամ հիմնավորումը սյուսել արտաժամի աշխատանքի համար, այսինքն տվել ես հանձնարարություն, դրա համար լրացուցիչ աշխատանքը վարձատրում ես, թե ընդհանրեն կամ կիրակյուր աշխատասնելու դիմաց վարձատրում ես, թե չէ, չկա այդ վերահսկողության մեխանիզմները, եւ մեր այս ամբողջ խնդիրն է դա այդ հարցերի բարձրացումը, չունենք, եթե քաղաքացին դիմում է, վստահեցնում եմ, մենք կարողանում ենք հաջողության հասնել, բայց ժամանակին դա բժիշկ ա եղել, վերականգնել ենք, ընդհանրենք զինվորական ա եղել, կարողացել ենք ազդել, բայց որպես կանոն պետական բյուջետավորման, հա, բյուջեից բանը հիմնարկներից ֆինանսավորում ստացողների միլիոնից մեկը, պարզ եմ ասում ձեզ, միլիոնից մեկը
լավ, խնդրեմ ուրիշ, խնդրեմ, մի ռոպե, մի վարկյան, հա, էլ ովքեր ունեն խոսել, ելույթ 1, 2, 3, 4, 5, 5, խնդրում եմ ամեն մեկը 3 ռոպե վանթացքում, հա, որ մենք սուրճի ընթացքում անենք, 3 ռոպե, խնդրեմ. Անանյա Մաղաքյան, ժողովրդավարություն ընտրական գործընթացներ միջազգային կենտրոն ՀԿ-ը։ Ուրեմն հարցերը շատ-շատ են, նախ շնորհակալություն հրավերի համար, միջոցառումը ավելի քան կարևոր է, դրա կարևորությունը դժվար է գերագնահատել։ Շատ-շատ հարցեր այստեղ բարձրացվեց, բայց դրանք մի փոքրիկ մասն են, ես ասեմ, ինչու եմ այսպես ասում, որովհետև ես մի 5 հատ քննություն եմ հանձնել հենց աշխատանքի պետական տեսչության պետի պաշտոնի համար ժամանակին, և 5 անգամ էլ գերազանցով անցել եմ, խնդիրը դրանում չէ, գործառույթները պատկերացնում եմ, չասեմ հրաշալի, բավականին լավ։ Ուրեմն, թե ինչու է ստեղծվել առողջապահության պետական տեսչություն, աշխատանքի տեսչության գործառույթները չկան և այլը, դրա մասին կարելի է երկար խոսել։ Ես ես հավաքի կարևորությունը արդարացված և գնահատված կհամարեմ մի դեպքում։ Բոլոր քննարկումները կարևոր են, հարցերի բարձրացումը, շատ-շատ են դրանք, այստեղ 5%-ն էլ չենք կարող բարձրացնել, այդ իրավունքների, պարտականությունների, աշխատանքային օրենսդրություն և այլն, ժամանակակարճ է, դրա համար ես մի քիչ սեղմված եմ խոսում, սա արդարացված կլինի այս համաժողովը կամ այս կոնֆերանսը և նմանատիպ կոնֆերանսները մի դեպքում, եթե սրանք ավարտվեն հետևյալով, միջոցառումների ծրագիր, քաղ հասարակությունը մշակում է, և մեխանիզմներ դրանց իրագործման, քանի որ պետությունը թերանում է, միտումնավորի անում կամ բաստողումներ է լինում, դա էլ խնդիր է, մենք չենք կարող այդ միտումները բարձրացնել, միգուցե բաստողումներ են, իմաստավորված է, եթե այդ միջոցառումների ծրագիր և մեխանիզմներ դրանց իրականացման, եթե քաղաքացիական հասարակությունը կարողանում է այդպիսի համալիր արդյունքի հանգել, սա արդարացված է, եթե ոչ, ես համոզված հայտարարում եմ, սրանք կմնան հերթական խոսակցությունները, ես առաջարկում եմ, չգիտեմ կոմունիստական կընչի, ինչ է, հանձնախումբ կլնի, ոնց կլնի, բոլորը գրանցվեն, մարմին ստեղծվեն և պետությանը սկսենք, մենք պետության հետ աշխատել, պատկան մարմինների, որը առաջարկելով, որը ստիպելով, որը ցույցերով, որը շարժումներով, որը արմիություններով, եթե նմանատիպ գործնական ռելսի վրա չբերենք, այս ամեն ինչը կմնա ձայն բարբարով անապատի։ Միակ ձևը որևէ բան փոխելու մեր հասարակության, մեր աշխատողների իրավունքները պաշտպանելու և գործնական ռելսի վրա բերելու սա է, թե չէ գեղեցիկ բաներ շատ կասենք, հազարավոր թերություններ, որը բոլորին հայտնի է, իշխանությունները դրանք հրաշալիորեն գիտեն, մեզնից շատ խորքային գիտեն, մեզ արդյունք է պետք, արդյունքների մեխանիզմը ես տեսնում եմ այսպես, շնորհակալություն։ Շնորհակալություն, ի դեպ ասեմ, որ առայժմ մենք հարցը բարձրացրինք, բայց նաև դրա մասին մտածում ենք, լրացուցիչ տեղեկություն կստանանք ամենայն հավանականությամբ։ Խնդրեմ, մյուս, խնդրեմ, 3 րոպե։ Թամար Աբրամյան, Նարազա հասարակական բարեգործական կազմակերպության նախագահ, ասեմ, որ կազմակերպության առաքելությունն է հենց զբաղվել խոցելի խմբերի իրավունքների շահերի պաշտպանությամբ, մասնավորապես զբաղվածության և աշխատանքային։ Եվ ուզում եմ իմ կոլեգաներին ասել, որ եկեք էйֆորիայի մեջ չընկնենք ու նոր հեծանիվներ չհնարենք, արմիությունը կա, արմիությունը եթե պասիվ է, եթե մեր կարծիքով ֆորմալ է, մենք ենք մեղավոր դրանում, որովհետև արմիությունը ինստիտուցիոնալ կառույց է, որ ամբողջ աշխարհում գործում է, մեր մոտ ոչ, ինչու, որովհետև արմիության անդամներ դառնալու ցանկություն չունենք, եղած անդամները ակտիվ մասնակցություն ունենալ և վարչական կազմին արհեստակցական միության պատվեր ձևավորել, կարիք ձևավորել չեն ուզում, եթե մենք պատրաստ ենք ինչ-որ շարժումի, մենք պետք է օգտագործենք եղած գործիքը, պետք չի նոր հեծանիվ հնարել, եթե որտև դա մեզ համար ավելորդ խոչընդոտ է առաջացնելու, իսկ եղած ինստիտուտո շրջանակներում աշխատել, միավորվել նույն հասարական կազմակերպություններով, բացատրել քաղաքացիներին, գիտակցությունը բարձրացնել, իմացությունը բարձրացնել, որ իրանք գնահատեն արմիությունը և կանգնեն արմիության վարչական կազմի կողքին, որպիսի կարիք ձևավորեն ու գործ անեն, մենք ինչ-որտեղ կշարժվենք, եթե պիտի արմիությունը դնենք այսպես
ֆորմալ, չգիտեմ ինչ, ու սկսենք իրան փետել ու փորձել ուրիշ ճանապարհով գնալ, մենք հաստատ ռակը, շուկը ի լեբեդի պատմության մեջ կընկնենք ու ոչ մի տեղ չենք շարժվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որևէ մեկը չեմ կարծում ինչ որ այդպիսի բացասական բան ասեց արմիությունների մասին։ Այստեղ շատ հարց ես եմ կարծում, որ ոչ թե արմիությունների գործունեության բացն է, այլ մեր հասարակության ոչ ակտիվությունը, բայց նոր արմիություններ ստեղծելը բոլորովին չի հակասում, կարող են շատ լավ իր հետ համագործակցեն։ Այնպես որ այստեղ ոչ թե իմ կարծիքով, որ հնչեց նոր արմիություն ստեղծելը, դա ոչ թե ի հակասություն գործող արմիությունների։ Ես այդ բանն էլ պատկերացրեցի։ Լավ, շարունակում ենք քննարկում, դուք եք, չէ՞ ձայն ուզել, խնդրեմ։ Մարիան Չալիկյան, Ունիսոն հասարակական կազմակերպություն։ Մեր կազմակերպությունը զբաղվում է հաշմանդամների իրավունքների պաշտպանությամբ եւ շատ կարեւոր է հենց աշխատանքի իրավունքը, այդ իսկ պատճառով ես չէի կարողան տեսել այդ հարցը։ Հիմնականում ստեղ խոսվեց գործատու աշխատող փոխհարաբերությունների մասին, բայց մենք գիտենք, որ հաշմանդամները դա այն խումբն է, որը ի սկզբանե չի տրվում այդ հնարավորությունը գոնե մտնել այդ փոխհարաբերությունների մեջ։ Մենք գիտենք, որ մինչ այսօր ընդամենը 8-9% է հաշմանդամների աշխատում։ Եվ կարծում եմ, ստեղ մեղավոր է այն, որ յուրաքանչյուրը մտածում է մայա խատը սկրայում, մինչև իրան այդ խնդիրը չի վերաբերվում, ոչ մեկ այդ հարցին լուրջ չի վերաբերվում, եւ դա ի հայտ է գալիս ոչ միայն հաշմանդամների պարագայում, դա հենց ի հայտ է գալիս բոլոր այն այսօրվա բարձրացած հարցերում։ Կոնկրետ մեր պարագայում կարող եմ առաջարկել գոնե ներկա իրավապաշտպան կազմակերպություններին իրենց մոտ այդ քաղաքականություն ամրապնդել հավասար այդ ոչ խտրական վերաբերմունքի աշխատանքի ընդունման պարագայում եւ դրանով օրինակ ծառայել մնացածներին եւ խթանել այդ փոխհարաբերությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ կարեւոր ելույթ էր, որովհետեւ բան է, ես ասացի, որ հատուկ ուսումնասիրության առարկա է նաև աշխատանքային իրավունքի խտրական վերաբերմունքի հետ կապված խնդիրները, այդ թվում նաև հաշմանդամության, որովհետև սա ոչ միայն աշխատանքի ընդունելու չընդունելու հարց է, որ իհարկե ամենակարևորը, բայց նաև պայմանների ստեղծման։ Միայն այն հարցը, որ աշխատատեղերում հաշմանդամների աշխատանքի համար պայմաններ չեն ստեղծվել, դա արդեն խտրականության խտրական վերաբերմունք է։ Մի բան էլ ավելացնեմ, դուք ասեցիք, որ ոչ դուք պարոն Սակունցը կարծեմ ասեց, որ երբ որ այդ փոխհարաբերությունների արդյունքում երբեմն մանիպուլյացիաների առարկա է դառնում, հա մարդը, ես ասեմ, որ չաշխատող մարդը նույնպես դառնում է լուրջ մանիպուլյացիաների առարկա, եւ այս պարագայն ավելի քիչ իրազեկված է իր իրավունքներից, քան այն անձը, ով աշխատում է, գոնե ակտիվ կյանքով է ապրում։ Շնորհակալություն, խնդրեմ, դուք կողքինն եք, չէ՞ ձայնուի ուզում, թե՞ չէ։ Դուք չեիք ուզում։ Հա։ Շնորհակալություն։ Նախ ներկայացեք, խնդրում եմ։ Տաթևիկ Խաչատրյան, մարդու իրավունքների պաշտպանի տեղակալ։ Հանդիպում ավելի քան կարևոր է եւ արդյունավետ, իմ կարծիքով։ Շնորհակալություն կազմակերպիչների նման նախաձեռնության համար։ Հիմնականում այստեղ խոսեցինք եւ բանախոսները շատ բազմակողմանի ծածկեցին աշխատանքային իրավունքների հիմնախնդիրների հիմնական մեխերը, բայց ի շարունակություն նախորդ բանախոսի ասացին, պետք է ասեմ, որ ավելի կարևոր, ոչ ավելի կարևոր, բայց ոչ ավելի պակաս կարևոր կողմերից մեկը հենց նախքան աշխատանքի ընդունվելը ոչ հավասար պայմաններին բախվելն է, եւ այսօր սա Հայաստանում իսկապես մեծ խնդիր է։ Ստանում ենք բազմաթիվ բողոքներ խտրականության հանդիպման աշխատանքի ընդունվելիս, հատկապես տարիքի հիմքով պայմանավորված, սա պարզապես ուղղակի արդեն լայն ընդունված պրակտիկա է մեր երկրում, եւ չեն էլ ամաչում, դա իրազեկման պակասի ցա գալիս, որ կարող են հստակ տարիք շեշտեն աշխատանքի հայտարարության տակ։ Սրա ավելի ցավոտ կողմը այն է, որ օրինակ իհարկե նախկինում գործող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ենթակայության տակ գործող տեսչության հետ աշխատելիս մենք բախվեցինք այն խնդրի, որ նույնիսկ տեսուչները, ովքեր կոչված են մարդկանց պաշտպանելու, նույնիսկ իրենց շրջանում չկար բավարար իրազեկվածություն, թե ինչ է խտրականությունը եւ արդյոք դա խտրականություն է։ Սա իսկապես մեծ խնդիր է, եւ հուսով եմ նոր տեսչությունը իր արդեն գործառույթների եւ լիազորությունների շրջանակներում կկարողանա նաեւ արդյունավետ այս ոլորտը ծածկել, որովհետեւ անուններ հիմա չնշեմ, տեսուչներ են եղել, որ ասել են՝ միթե անօրինական է, որ մարդը ուզում է բարետես աղջիկ ու իր մոտ ունենա աշխատող։
նույնիսկ չեն հասկացել, որ դա հակասում է, ասենք, հավասար իրավունքների սկզբունքին խտրականությունը եւ այլն։ Մեկ այլ բանը, որ մենք ունենք օրենսդրական լուրջ բաց եւ գործող աշխատանքային օրենսդրությունը բոլոր հարակից իրավական ակտերով, որոնք պարունակում են աշխատանքային իրավունքի նորմեր, չի ծածկում այդ նախքան աշխատանքային հարաբերություններ ծագելը շրջանը, եւ արդյունավետ կերպով նույնպես պաշտպանության մեխանիզմներ չկան։ Այստեղ եւ անհրաժեշտ է հակախտրական օրենսդրության մշակում ընդունում համապատասխան եւ համապատասխան արդեն դատական մեխանիզմների արկայություն, որտեղ այսօր շատ դժվար է խտրականության գործերը դատարանում ապացուցել։ Մեխանիզմները այնպիսին են, որ գրեթե այն մարդով, որ մտնում է դատարան նման հայցով, արդեն դատապարտված է, վերջ, ուրեմն բացասական ելքի նրա գործը։ Եվ շնորհակալություն նման կարևոր թեմայի համար, ուղղակի որպես առաջարկություն հետագայի համար նմանատիպ քննարկումներ նաև այս հարցի շուրջ ձեռնարկել, որպեսզի այստեղ, որովհետև այստեղ ոչ միայն պրակտիկ խնդիրներ կան, այլ նաև օրենսդրական եւ ավելի շատ շահագրգիռ կողմերի մասնակցությամբ հնարավոր կլինի քննարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկապես ես նորից եմ գրկնում, մենք պետք է մտածենք նաև հատուկ ուսումնասիրություն աշխատանքային հարաբերություններում խտրական վերաբերմունքի դրսևորման հետ կապված, եւ նաեւ իսկապես մենք պետք է նաեւ մտածենք խտրականության, հակախտրականության օրենքի ընդունման հետ ընդունումը, որը շատ կարևոր է ոչ միայն այս ոլորտում, տարբեր ոլորտներում։ Մենք, ես մտածում եմ, նույնիսկ ինչ-որ կոալիցիա ստեղծելու այդ հակախտրականության օրենքն ընդունելու համար, որը շատ հարատապ է։ Շնորհակալություն։ Վերջին, հա, երևի, վերջին բանը, ելույթը խնդրեմ։ Շնորհակալություն։ Մարիամ Վարդանյան, բացասարակության հիմնադրամ։ Ես ուզում էի մի փոքր անդրադարձ կատարել մի հատ գործի վրա, որը վերաբերում է աշխատանքային իրավունքի, ինչպես սկզբից Տիկին Մինասյանը ասաց այդ գործի մասին։ Այդ գործը շատ լավ ցույց է տալիս ամբողջ այդ համալիր խնդիրը, որը որ գոյություն ունի, սկսած գործատուի իրազեկ կամ ոչ իրազեկ լինելուն, վերջածած դատական ատյաններով։ Խոսքը գնում է մի քանի ուսուցիչի աշխատանքային իրավունքից, որոնք փորձեցին վիճարկել իրանց սահմանափակ ժամկետով կնքված պայմանագիրը, երբ որ իրանց համար պարզ դարձավ, որ մյուս տարի այդ պայմանագիրը չի նորից կնքվելու։ Դա բաց ինֆորմացիա է, դատալեքսում կա, դրա համար ես ազատ խոսում եմ, չնայած մի քանի տարի առաջ է եղել այդ գործը, բայց դրանից հետո ոչինչ չի փոխվել, կարելի ասել։ Սա հատնավա երշտական դպրոցի ուսուցիչներ են եղել, իրենք վիճարկել են իրենց սահմանափակ ժամկետով կնքված պայմանագիրը, եւ գործատուի պատասխանը եղել է այն, որ այդ պայմանագիրը կնքված է եղել իրանց կամքով, որը որ տրամաբանությունից դուրս է, այսինքն այն դեպքում, երբ որ այդ իրանց կամքը հակասում է օրենքով սահմանված դրույթների, դա չպետք է համարվի օրինական։ Բացի այդ, այդ խախտումը նաև գրանցված է եղել աշխատանքի պետական տեսչության կողմից, եւ նույնիսկ դրանից հետո ոչինչ չի փոխվել, այսինքն նույնիսկ տեսչության այդ կարգավիճակում եղած ժամանակ, երբ որ նա եղել է աշխատանքի պետական տեսչություն։ Եվ երբ որ գործը գնացել է դատարան, դատարանը էլի շատ հետաքրքիր վերլուծություն է արել։ Դատարանը վերլուծել է, որ իսկապես եթե երկու կողմից է մոտեցել այդ բանին, այդ խնդրին, մի կողմից դատարանը ասել է, որ եթե հակասում է օրենքով նախատեսված դրույթներին պայմանագիրը, չպետք է համարվի օրինական, բայց մյուս կողմից հաստատել է, որ դասատուները իրանց կամքով, որը որ հաստատվում է 4 տարի շարունակ այդ պայմանագիրը կնքելով, իրանց կամքով են կնքել այդ պայմանագիրը մի կողմից, եւ մյուս կողմից դատարանը անդրադարձել է նրան, որ աշխատավարձի ձևավորումից ելնելով է գործատուն ստիպված եղել պայմանագիրը կնքել որոշակի ժամկետով, քանի որ աշխատավարձը ձևավորվում է ծնողների այս այդ վարձից, վճարվող վարձից, այսինքն հնարավոր չի 12 ամսով կնքել ուսումնական հաստատությունում աշխատանքային պայմանագիր։ Ինձ թվում է, սա
մի քանի խնդրի մասին կարող է ասել նախ, որ մեր դատական համակարգը խնդիր ունի և պատրաստ չի այդ գործերը ճիշտ վերլուծելու և ճիշտ մեկնաբանելու և ճիշտ լուծում տալու, ու չնայած որ օրենսդրությունը հստակ կարգավորում է անորոշ և որոշակի ժամկետով կնքման պայմանագրերի կարգը, և հիմա ոնց որ նոր փոփոխություններ են սպասվում և այդտեղ այդ հարցը էլի ավելի խստորեն բարձրացվում է, բայց պետք է երևի ինչ-որ այլ ճանապարհներ գտնել և նույնիսկ աշխատանքի տեսչության գործողության դեպքում էլի ոչինչ չի փոխվում, երևի պետք է ինչ-որ այլ ճանապարհներ մտածել, օրենքը կիրառելի, օրենքը աշխատող դարձնելու համար, գործող դարձնելու համար, երևի այսքան է։ Շնորհակալություն, ես կարծում եմ, որ մեր քննարկման երկրորդ մասում մենք ունենք երկու փորձառու իրավաբանների զեկույցներ, և այդ տիպի հարցերին թող հիշեն և նրանք էլ պատասխան տան։ Հիմա միջև սուրճի ընդմիջումը մեր բանախոսները որևէ այս հնչած հարցերին շատ կարճ հակիր ունեն, որևէ մեկնաբանություն, թե ոչ։ Խնդրեմ։ Շնորհակալություն, ճիշտ ասած, առաջին մեր, եթե տեսակ կառուցվածքով, առաջին մեր քննարկման ժամանակ հիմնական նպատակն էր տեսնել, վերհանել, քննարկել աշխատանքային իրավունքների բնագավառը և ընդհանրապես դա համակարգային նշանակություն է, որտեղ երկրորդ մասում նոր կանդրադառնայինք արդեն աշխատանքային իրավունքների հետ կապված խնդիրները և օրենսդրական և միջազգային նորմերի կարգավորումների տեսակետից։ Բայց կուզենայի մի քանի անդրադարձ, ուրեմն նախ, երբ որ խոսում ենք ազատ և անկախ արհմիության մասին, այո, հենց այդպես էլ ասում ենք, ազատ, երբ որ արհմիության անդամները ազատորեն իրենց կամքի արտահայտման հիման վրա են միավորում և այդ կազմակերպությունը ստեղծում, որը կոչվում է արհմիություն։ Անկախ, այո, անկախ, որը որևիցե կախվածություն պետական մարմնից կամ գործատուի չունի, իրա բովանդակությամբ դա է, բայց անունը կա, ամանում չկա, ի տարբերակը միշտ ունենք, անունն էլ ունենք, ենթադրենք տեղական ինքնակառավարման մարմին, բայց կախված է կառավարությունից, օրենքով է, որ տեղական ինքնակառավարման մարմինները անկախ են, բայց դե ֆակտո անկախ չեն, չէ՞։ Դատարանները գրած է, որ անկախ են, բայց դե ֆակտո անկախ չեն, չէ՞։ Այսինքն, երբ մենք խոսում ենք բովանդակային հարցերի մասին և փորձ է արվում հղում կատարել իրավական նորմին, որով սկողել իրական վիճակը, դա այնքան էլ արդարացի չի, որովհետև մենք շատ լավ հասկանում ենք, երբ որ մենք խոսում ենք, ինչպես նշվում է, ստվերում ենք գտնվում և գործատուն և աշխատողը, և բնականաբար այդ աշխատողներից, որոնք գտնում են ստվերում, ստեղծված արհմիությունը արդեն ստվերային է մի մասը, չէ, ներերեցին, այսինքն չեն կարող բանալել, սա մեկ, մյուսը, պաշտպանի ինստիտուտի ներկայացուցիչ էստեղ էր, ճիշտ ասած, հա, շատ կարևոր էր իհարկե հակախտրականության որպես կարևոր ուրեմն այդ դրսևորումների հետ կապված հարց, աշխատանքի ընդունման հետ կապված, բայց եկեք, ու շատ կարևոր էր նաև հասարակական կազմակերպությունների որպես օրինակ ծառայել, որտեղ եթե հասարակական կազմակերպությունը հանդես է գալիս որպես գործատու, ինքը հենց պետք է այդ մոտեցումը հատկապես որոշակի սահմանափակ կարողություններ ունեցող անձանց, հա, հաշմանդամների բոլորին նկարի կապ չունի, բայց պետք է պոզիտիվ օրինակ անպայման լինի, դա միաշտ, բայց եկեք մի բան ընդունենք, քանի պաշտպան փոխվել է մարդիրանքների պաշտպան, անձնակազմ ինչքանով է փոխվել ամեն մի պաշտպանի հետ միասին, հասկանում չէ, այսինքն, երբ որ մենք ունենք նաև նման դրսևորում արդեն անձնակազմի փոփոխության հետ ի պաշտպան ինստիտուտում, ինքը արդեն օրինակի տեսակետից ինքը նաև ունի ազդեցություն, հա, ինքը ազդեցություն ունի պահվածքի տեսակետից, սա ուղղակի որպես անդրադարձ, այսինքն, եթե պաշտպանի անձնակազմի փոփոխությունը պայմանավորված է պաշտպանի անձի փոփոխման, նաև կներեք, սա նույնպես բավական ինձ համար մտահոգիչ հարց է, սա արձանագրում են որպես ինձ համար փաստ, որովհետև գոնե քիչ թե շատ տեղակ ենք դրա մասին։ Շնորհակալություն, ես կարծում եմ, որ երկրորդ մասում օրենսդրության հետ կապված հարցերը և ասենք, թե բան մենք ավելի ծավալում կքննարկենք և ավելի կոնկրետ ուրեմն հարցերին կդառնանք, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, դուք դեռ պատասխանել հնարավորություն կունենաք հարգելի արմիության ներկայացուցիչներ, հիմա եկեք ընդմիջում անենք, ընդմիջումը նախատեսված է 10 րոպե, բայց քանի որ բավականին հոգնած ենք, ես 10 րոպեով ավելացնում եմ ընդմիջումը,
12-ից 10 րոպե խնդրում եմ ճուշանալ, հավաքվել եւ խնդրում եմ բանախոսներին, երկրորդ բասի բանախոսներին այստեղ նստել։ Thank you.
Լավ, մենք սկսում ենք մեր քննարկման հաջորդ փուլը։ Այժմ ինձ թվում է հետաքրքիր կլինի Ավետիք Մեջդումյանի վերլուծությունից հետո լսել առողջապահական պետական տեսչության կարծիքը, և այժմ ես ձայնը տալիս եմ աշխատանքային օրենսդրության նորմերի վերահսկողության բաժնի գլխավոր մասնագետ Ալվարդ Արչակյանին, որ կներկայացնի առողջապահության պետական տեսչության դերը աշխատանքային իրավունքի պաշտպանության ոլորտում։ Խնդրեմ Տիգին Արշակյան։ Ինչպես գիտենք, 2013 թվականի հուլիսի 25-ի որոշմամբ, 857 այն որոշմամբ, առողջապահության նախարարության հիգենիկ և հակահամաճարակային տեսչությունը և Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի պետական տեսչությունը միաձուլման ձևով վերակազմակերպեցին առողջապահական պետական տեսչության, առողջապահական պետական տեսչությունը, որը առողջապահության նախարարության առանձնացված ստորաբաժանումն է։ Տեսչությունը հանդիսանում է, առողջապահական պետական տեսչությունը հանդիսանում է աշխատանքի պետական տեսչության իրավահաջորդը, և տեսչությանը վերապահված են աշխատողների իրավունքների և ազատությունների պաշտպանությունը ապահովելու գործառույթները, ինչպես նաև օրենքով վերապահված են այդ խնդիրները լուծելու լծակներ և լիազորություններ։ Ճիշտ ասած, ուզում եմ անդրադառնալ այստեղ հնչեցրած այն տեսակետին, որ աշխատողների իրավունքների պաշտպանության ապահովման հարցում առողջապահական պետական տեսչությունը մասնագիտացված կառույց չէ։ Ուզում եմ ասել, որ հնչեցրած կարծիքի հետ համակարծիք չեմ այն առումով, որ աշխատանքի պետական, միաձուլման արդյունքում աշխատանքի պետական տեսչության աշխատողների կրճատումները իրականացվել է քաղաքացիական ծառայության մասին օրենքի համաձայն, քանի որ աշխատանքի պետական տեսուչները քաղաքացիական ծառայողներ էին և աշխատելու համաձայն նշված օրենքի կրճատվել են ավելի ցածր, ավելի քիչ աշխատանքային ստաժ ունեցող և ավելի ցածր դասային աստիճան ունեցող աշխատողները։ Ինչպես նշեցի, տեսչության խնդիրներից է աշխատողների իրավունքների և ազատությունների պաշտպանության ապահովումը, և տեսչության կողմից իրականացվում է հսկողություն, վերահսկողություն իրականացնելու, այսինքն ստուգումների և ուսումնասիրությունների, ինչպես նաև վարչական վարույթներ հարուցելու միջոցով։ Ուզում եմ նշել, որ տեսչությունը վարչական վարույթներ է հարուցում ոչ միայն քաղաքացիներից ստացված դիմում բողոքների, այլ նաև տեսչությունը վարչական վարույթներ է հարուցում նաև իր նախաձեռնությամբ։ Իր նախաձեռնությամբ վարչական վարույթներ հարուցելու և աշխատողների խախտված իրավունքների պաշտպանությունը ապահովելու համար հիմք են հանդիսանում մամուլու մարկա տեղեկատվությունը, ինչպես նաև առողջապահության նախարարության թեժ գծին ստացված ահազանգերը, որոնք վերաբերվում են աշխատողների աշխատանքային իրավունքների խախտումներին։ Կարծում եմ, որ որևէ մեկը պիտի կասկածի տակ չդնի առողջապահական պետական տեսչության դերը աշխատողների աշխատանքային իրավունքների պաշտպանության հարցում, քանի որ տեսչությանը վերապահված է ոչ միայն այդ պաշտպանության իրավունքները, այլ, ինչպես նշեցի, տրված են նաև լծակներ, լիազորություններ, հսկողություն, վերահսկողություն իրականացնելու և պատասխանատվության միջոցներ կիրառելու հարցում, և զուտ միայն պետական կառույցի հսկողություն, վերահսկողություն իրականացնող և պատասխանատվության միջոցներ կիրառող պետական կառույցի գոյությունը արդեն իսկ ինքը զսպող դեր ունի գործատուների կողմից աշխատողների իրավունքների խախտման հարցում։ Ա,
այստեղ ուզում եմ անդրադառնալ մի հարցի, որը կապված է վերակառուցման ընթացքում առաջացրած մի խնդրին, համակարծիք եմ այն տեսակետին, որ վերակառուցման ընթացքում սկզբնական ժամանակահատվածում իսկապես աշխատողների մոտ տեղեկատվության պակաս կար, այսինքն դահլիճում նստած լսում են նաև տեսակետեր մասնակիցների կողմից, որ աշխատանքի պետական տեսչություն հիմա կա, թե չկա։ Ճիշտ է, աշխատանքի պետական տեսչություն չկա, բայց կա աշխատանքի պետական տեսչության իրավահաջորդը հանդիսացող առողջապահական պետական տեսչություն և տեղեկատվական բացը լրացնելու և աշխատողներին այդ մասին իրազեկելու նպատակով տեսչության կողմից բազմաթիվ քննարկումներ են կազմակերպում, իրականացվում են բազմաթիվ սեմինարներ։ Այդ կազմակերպող սեմինարների նպատակը ոչ միայն աշխատանքային օրենսդրության նորմերին աշխատողներին ծանոթացնելն է, կամ աշխատողներին, գործատուներին, արհեստակցական միության ներկայացուցիչներին, այլ նաև այդ իրավահաջորդության մասին իրազեկելը, որպեսզի աշխատողները իմանան, տեղեկացված լինեն, ուր կարող են դիմել իրենց իրավունքների խախտման դեպքում։ Օգտվելով առիթից ուզում եմ հիշեցնել, որ այդ սեմինարները, խորհրդատվությունները իրականացվում են, ինչպես նախկին աշխատանքի պետական տեսչությունում էր իրականացվում նույն ժամանակացույցով յուրաքանչյուր 5-7 ժամը 11-ին, որին մասնակցում են ոչ միայն գործատուներ և արհեստակցական միության ներկայացուցիչներ, ինչպես նշեցի, այլ նաև հենց աշխատողները։ Աշխատողներից բազմաթիվ զանգեր ենք ստանում նաև, հեռախոսազանգեր, որոնց նպատակը իրենց իրավունքների իմացությունն է և իրենց իրավունքների խախտման դեպքում իրենց հետագա անելիքները։ Ուզում եմ ասել, տեսչությունը այդ պաշտպանությունը ապահովելու նպատակով աշխատողների իրավունքների իրականացնում է իրեն օրենքով վերապահված բոլոր գործառույթները։ Որ օրենքով, ասեմ, որ օրենքով, ինչպես գիտեք, աշխատանքի պետական տեսչության մասին օրենքը ուժը կորցրած չի ճանաչվել, աշխատանքի պետական տեսչության մասին օրենքը գործում է, իսկ կառավարության որոշման հստակ նշված է, որ առողջապահական պետական տեսչությունը հանդիսանում է աշխատանքի պետական տեսչության իրավահաջորդը։ Լավ, բանը դուք ավարտեցիք տիկին արդեն։ Այո, ես ավարտեցի։ Խնդրում հարցերը բանարեք, նշեք ձեզ մոտ, հետո քննարկման ժամանակ հարցերը կտաք, հիմա շնորհակալություն տիկին Արշակյանին հայտնենք և ես հիմա արդեն մի հետազոտության մասին արդեն առաջին մասում խոսեց Ավետիք Մեջլումյան, հիմա մենք արդեն անցնում ենք մյուս հետազոտություններին և ես հիմա ձայնը տալիս եմ Transparency International հակակորրուպցիոն կենտրոնի իրավախորհրդատու Հերիկնաս Տիգրանյանին, որ կներկայացնի Հայաստանի միջազգային պարտավորությունը իրականացման գործընթացը աշխատանքային իրավունքի ոլորտում իր հետազոտության արդյունքները։ Խնդրեմ, շնորհակալություն։ Ուրեմն, Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի միջոցով իրականացրեցինք մի ուսումնասիրություն, որի նպատակն էր վերլուծել և տեսնել, թե ինչպես է աշխատանքային իրավունքի և աշխատանքի իրավունքի հետ կապված այլ ինստիտուտները արտացոլված միջազգային և ներպետական օրենսդրության մեջ։ Մենք խնդիր ենք դրել համադրել միջազգային նորմերը ազգային օրենսդրության հետ և պրակտիկ իրարության առումով և որքանով նյութական իրավունքները ունեին նաև պրոցեսուալ կամ դատավարական երաշխավորվածություններ կամ երաշխիքներ։ Երբ որ համեմատություն արեցինք, պարզվեց, որ որոշ իրավունքներ կամ ինստիտուտներ մեր օրենսդրության մեջ ընդհանրապես ամրագրված չեն կամ ամրագրված են այնքան մասնակի, որ դրանք իրավակիրառության պրակտիկայում գրեթե չեն կարող երաշխավորել աշխատողի իրավունքի պաշտպանությունը։
Եթե մի փոքր ամփոփեմ ամբողջ ուսումնասիրությունի սկզբանը, մենք մոտավորապես իրավունքի վերցվել էր մեր կողմից աշխատանքի իրավունքի և դրան հետ կապված մոտ 20 ինստիտուտ և համադրվել էր միջազգային օրենսդրության հետ, որքանով դրանք մեր տեղայնացված են մեր օրենսդրության մեջ։ Ստացանք հետևյալ պատկերը, որ 20 ինստիտուտից մոտ 4-ը ընդհանրապես մեր օրենսդրությամբ ամրագրված չէ։ Մասամբ ամրագրված են 6 ինստիտուտներ կամ իրավունքներ և լիովին ամրագրված են 10 իրավունք կամ ինստիտուտ։ Այս լիովին մասամբ կամ ընդհանրապես ամրագրված չէ տրոհումը տալիս, մենք ելել ենք հետևյալ սկզբունքից, որքանով նյութական նորմը միջազգային արտացոլված է ազգային օրենսդրության մեջ, և որքանով ունի իրավակիրառությունը ապահովող երաշխիքներ, դա ստեղծել է լիովին արտացոլված է պատկերը։ Մասամբի դեպքում, եթե անգամ նյութական նորմը արտացոլված է ազգային օրենսդրության մեջ, բայց իրավակիրառ պրակտիկայի խնդիր կա, որովհետև ենթաօրենսդրական ակտերի ոչ կարգավորվածություն և այլն, սա առաջացրել է մասամբ կարգավորում և ընդհանրապես ամրագրված չէ, այսինքն մեր օրենսդրությունը այս հարցին ընդհանրապես չի անդրադարձել կամ անդրադարձել է ոչ թե սահմանադրության կամ օրենքների, այլ ընդհանրապես ենթաօրենսդրական ակտերի մակարդակով, որոնք էլ կիրառության ընթացքում երբեմն առաջացնում են խնդիրներ։ Եթե ավելի մանրամասն նշեմ այս առանձին ինստիտուտների մասին, մենք ունենք այսպիսի պատկեր։ Սկսեմ առաջինից, ամրագրված չէ աշխատանքի իրավունք։ Երբ որ մենք խոսում ենք մարդու աշխատանքի իրավունքի մասին, ուշադրություն դարձնենք, որ ազգային օրենսդրությունը սահմանադրության մակարդակով անգամ չի ամրագրում մարդու աշխատանքի իրավունքը, այլ մեր սահմանադրությունը ամրագրում է աշխատանքի ընտրության ազատությունը, այսինքն մարդը ազատ է ընտրելու աշխատանք, աշխատատեսակներ կամ ընդհանրապես ընտրելու ոչ աշխատանք, այսինքն նաև կարող է զբաղված քաղաքացի չլինել, բայց բոլոր միջազգային փաստաթղթերը, որտեղ ամրագրված են մարդու նաև աշխատանքի իրավունքը, առաջին հերթին ամրագրում են աշխատանքի իրավունք, այնուհետև նոր մանրամասնում են աշխատանքի ազատության իրավունքը։ Երբ որ մեր սահմանադրությունը չի ամրագրում աշխատանքի իրավունքը որպես մարդու համար հիմնարար իրավունք, կամ ասեմ երկրորդ սերնդի իրավունք, այստեղ նաև առաջանում է խնդիր, որ պետությունը չունի հանդիպակաց պարտականություն ապահովելու մարդու այդ իրավունքը, որպես աշխատանքի իրավունք, որ մարդ ունի աշխատանքի իրավունք տերմինը օգտագործված է միայն աշխատանքային օրենսգրքի սկզբունքներ 3-րդ հոդվածում, որտեղ նշված է, որ անձի աշխատանքի ազատության իրավունքը ներառյալ նաև աշխատանքի իրավունքը, մինչդեռ աշխատանքի ազատությունը պիտի բխեր մարդու աշխատանք ունենալու իրավունքից։ Այս առումով այն գնահատվել է որպես ընդհանրապես կարգավորում մեր օրենսդրության մեջ չարտացոլված։ Վերանայված Եվրոպական սոցիալական խարտիան ամրագրում է աշխատատեղում արժանապատվության իրավունքը, սակայն մեր օրենսդրությունը, երբ որ ասում եմ օրենսդրություն, առաջին հերթին նկատում ենք, որ սահմանադրության մակարդակով էլ ամրագրված չէ և աշխատանքային օրենսգրքում էլ ամրագրված չէ, արժանապատվության իրավունքը մեր օրենսդրությամբ ամրագրված իրավունք չէ։ Իհարկե աշխատանքային օրենսգրքում կա դրույթ, որ հայցային վաղեմություն չի տարածվում աշխատողի պատվի և արժանապատվության վերաբերյալ գործերի նկատմամբ, բայց այստեղ օրենսդրությունը չի առանձնացրել, որ դա վերաբերում է աշխատատեղում արժանապատվությանը, դա կարող է մեկնաբանվել ընդհանուր քաղաքացիական իրավական կարգավորմամբ որպես պատվի և արժանապատվությանը վերաբերող հարց։ Մյուս չկարգավորված, չհամրագրված խնդիրը դա մեր մոտ գործատուի անվճարունակության դեպքում հայցերի պաշտպանվածության իրավունքն է։ Իհարկե մենք ունենք որոշ ենթաօրենսդրական կարգավորումներ այն դեպքում, երբ որ գործատուների մոտ առաջանում են սնանկության կամ անվճարունակության խնդիրներ, վերանայված Եվրոպական խարտիան հստակ սահմանում է, որ բոլոր աշխատողները պիտի այս դեպքում ունենան լրացուցիչ երաշխիքներ պետության կողմից սահմանված, որպեսզի կարողանան ապահովել իրենց այս իրավունքը։ Ինչ ունենք մենք այս ոլորտում։ Մենք ունենք կառավարության 2009 թվականի մի որոշում, որտեղ սահմանված է, որ
աշխատողները գործատուի սնանկության դեպքում ունեն որոշակի երաշխիքներ կապիտալացման ֆոնդի հաշվին, բայց գուցե դրա շուրջ նաև, եթե անհամաձայնություն լինի, ոլորտի մասնագետները խնդրեմ հակափաստար կբերեք, որքանով այսօր մեր նախկին անվճարունակ կամ ներկայիս անվճարունակ գործատուների պարագայում աշխատողները ունեն երաշխիքներ, որ կարող են ստանալ իրենց փոխհատուցումները։ Եվ աշխատանքից ազատելու դեպքում հայցերի պաշտպանվածության խնդիր։ Իհարկե մեր օրենսդրությունը սահմանում է, որ աշխատողը, եթե գտնում է, որ անօրինական է ազատվել աշխատանքից, կարող է վիճարկել դատարանում, բայց պաշտպանվածություն հայցերի վերանայված Եվրոպական սոցիալական խարտիան դիտարկում է այլ տեսանկյունից, որ պետությունը պիտի լրացուցիչ երաշխիքներ սահմանի բոլոր այն դեպքերում, որ եթե աշխատանքից ազատումը տեղի ունեցել անօրինական, ապա ապահովի աշխատողի համար նյութական օգնություն եւ փոխհատուցում եւ այդ հայցերը ունենան որոշակի պաշտպանվածություն։ Մենք ունենք դատարան դիմելու հնարավորություն, որքանով դա պաշտպանվածություն է, գուցե սա շատ վիճելի խնդիր է։ Ամրագրված է մասամբ, սա նշանակում է, որ մեր օրենսդրությունը այո այդ հարցին առադարձել է, բայց կան որոշ կիրառության մեխանիզմների խնդիր կամ իրավակիրար պրակտիկայի սխալ ձևավորման խնդիր։ Աշխատանքի ընտրության ազատություն։ Միջև ընդմիջում այստեղ քննարկում, երբ որ ծավալվեց, սրա մասին կարծեմ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից էլ նաև եղավ դիտարկում այս հարցի վերաբերյալ։ Թեև մեր օրենսդրությունը սահմանադրական մակարդակով ամրագրում է աշխատանքի ընտրության ազատությունը, բայց պրակտիկայում մենք ունենում ենք հետևյալ պատկերը, որովհետև չկա աշխատանքի իրավունք եւ պետության կամ գործատուի պարտականությունը ապահովելու այդ իրավունքը, երբեմն այս իրավունքը սահմանափակվում է աշխատողին կամ պոտենցիալ աշխատողին ներկայացվող գործատուի անօրինական պահանջներով, նույն սեռատարիքային առանձնահատկությամբ պայմանավորված արտաքին բարեմաստությամբ պայմանավորված, եւ այստեղ ասել, որ աշխատանքի ընդհանուր ազատությունը ապահովված է կամ երաշխավորված է աշխատողի համար, մենք իհարկե դա չեն կարող միանշանակ ամրագրել։ Ստացվում է, որ գործատուն ազատ լինելով սահմանել այլ պայմաններ բացի մասնագիտական որակներից եւ ունակություններից, սահմանափակում է աշխատողի աշխատանքի ազատ ընտրության սահմանադրական իրավունքը։ Ես անդադ օգտագործում եմ աշխատողի տերմինը, ուղղակի միջանկյալ մի դիտարկում անեմ։ Երբ որ մենք ասում ենք աշխատող, զուտ իրավական առումով, հա, օրենսդրության տարի մեկնաբանմամբ նկատի ունենք, որ առկա է աշխատանքային հարաբերությունը հաստատող ինչ-որ փաստաթուղթ կամ հրաման կամ աշխատանքային պայմանագիր, բայց մեր օրենսդրության մեջ երբեմն աշխատող տերմինը նաև օգտագործվում է այն դեպքում, երբ որ այլևս չկա այդ աշխատանքային պայմանագիրը, բայց կատեգորիան մնում է այդպիսի, օրինակ ասում է, եթե աշխատողը համաձայն չէ աշխատանքից ազատման հրամանի օրինականության հետ, այսինքն եթե կա հրաման, որ աշխատանքից նա ազատվել է, չկա այլևս աշխատանքային հարաբերություն, նա աշխատող չէ, կամ եթե անձը պոտենցիալ պայմանագիր կնքող է, որովհետև անցել է մրցութային շեմերը, բայց դեռ չի կնքել պայմանագիր, մենք պայմանագրի նախակնքման փուլ աշխատանքային իրավունքում չունենք, նաևս չի կարող համարվել աշխատող, այսինքն մենք աշխատող տերմինը մի փոքր պայմանական ենք օգտագործում, մինչև պայմանագիր կնքելը եւ պայմանագիր կնքելուց հետո արդյոք նա աշխատող է թե աշխատող չէ, սա իհարկե մի փոքր տեսական վեճ է, սա ասում եմ զուտները համար, որովհետեւ աշխատանքային օրենսգրքի փոփոխությունների փաթեթ է մշակվում, գուցե աշխատանքային խումբը սա նաեւ հաշվի կառնի։ Անցնենք հաջորդին, հարկադիր աշխատանքի արգելք։ Կարող եմ զարմանք առաջացնել, թե ինչու սա մասամբ ամրագրվածի մեջ է արտացոլված, որովհետև մենք հստակ ունենք, որ հարկադիր աշխատանք արգելվում է սահմանադրության մակարդակով, ենք արձանագրել, կա պատասխանատվություն հարկադիր աշխատանքը արգելքը խախտելու համար, սակայն մենք օրենսդրորեն չունենք սահմանված, թե ինչ է հարկադիր աշխատանքը։ Քրեական օրենսգրքում, երբ որ խոսում է անչափահասների կամ ընդհանրապես աշխատանքային տրաֆիկինգի մասին, մեկնաբանվում է իրավական իմաստով, բայց աշխատանքային օրենսդրության մեջ օրենքը չի սահմանում, թե որն է հարկադիր աշխատանքը եւ որն է, որ մեր երկիրը ճանաչում է որպես արգելված աշխատատեսակ, ինչը կարծում ենք, որ եւս օրենսդրության լրացման կարիք ունի։
աշխատատեղի հավասար մատչելիության իրավունք։ Աշխատանքային օրենսգրքում, եթե փնտրենք այսպիսի ձևակերպում, հաստատ այս նորմը արտացոլված չէ այնպես, ինչպես արտացոլված է միջազգային փաստաթղթերում։ Իհարկե մենք ունենք ամրագրված, որ բոլորը հավասար են եւ արգելվում է ցանկացած հիմքով խտրականություն եւ դա սահմանադրական սկզբունք է, բայց սահմանադրության այդ սկզբունքը չի մասնավորեցված աշխատանքային իրավահարաբերությունների համար։ Եթե մենք խոսում ենք ընդհանրապես խտրականության բացառման մասին եւ աշխատատեղի հավասար մատչելիության մասին, ապա աշխատանքային օրենսգրքում այս նորմը նույնատիպ արտացոլում չունի։ Հանրային ծառայության ոլորտում, ասենք նույն քաղ ծառայության ոլորտում եւ այլն, ընդհանցիկ օրենսդրության վերլուծությունը ցույց է տալիս, որ կա հստակ նորմ, որը սահմանում է, որ բոլորը կարող են բոլոր աշխատողներն են հավասար մատչելիություն, աշխատատեղի հավասար մատչելիություն։ Սա հանրային ծառայությունը կարգավորող ոլորտն է։ Իհարկե այդ հավասար մատչելիությունն էլ ինչ որ մի պահ հանդիպում է խոչընդոտի, երբ որ, օրինակ, քաղ ծառայողը այդ նույն հավասարության եւ խտրականության բացառման սկզբունքով աշխատատեղի հավասար մատչելիության սկզբունքին համապատասխան մասնակցել է մրցույթներին, անցել է մրցութային շեմերը եւ ընդհանրապես մեկ նշանակման տեղի համար ենթադրենք հաղթող են ճանաչվել 5-ը։ Ով է նրանցից նշանակվում այդ պաշտոնում։ Օրենքը այդ կարգավորումը չի հստակեցնում, ասենք նախկին ավելի երկար աշխատանքային փորձ ունեցողը, ավելի բարձր որակավորում ունեցողը, դա թողնված է նշանակող իրավասու մարմնի հայեցողությանը։ Այստեղ էլ այդ մատչելիության եւ խտրականության բացառման սկզբունքը ինչ որ մի պահ նորից կորցնում է իր արժևորումը։ Բացի դրանից, սա դեռ պետական հանրային ծառայության ոլորտում մասնավորի համար այս սկզբունքը ընդհանրապես սահմանված չէ։ Հաջորդ սկզբունքը, որը էլի համարում ենք մասամբ կարգավորված մեր օրենսդրության մեջ, դա առողջ եւ անվտանգ աշխատանքի իրավունքն է։ Այս իրավունքը թեև ամրագրված է եւ սահմանադրության մեջ, որ աշխատողներն են առողջ եւ անվտանգ աշխատ պայմանի իրավունք եւ օրենսդրության մեջ, բայց ինչու է սա մասամբ կարգավորված։ Այս բայցը գալիս է նրանից, որ աշխատանքային օրենսգիրքը, երբ որ 2005 թվականին մտավուժի մեջ, օրենսդիրը 3 տարի տարժամկետում էր սահմանել գործատուների համար, մինչև նրանք աշխատատեղը կբերեն առողջ եւ անվտանգ պայմանների, այսինքն կար որոշակի ժամանակահատված, բայց այդ ժամանակահատվածում չստեղծվեց այն ենթաօրենսդրական բազան կառավարության որոշման մակարդակով, որը պիտի տար չափորոշիչները անվտանգ եւ առողջ աշխատատեղի հետ կապված, նույն աղմուկ աշխատատեղում, օդի չորությունը, չգիտեմ, խոնավությունը, լուսավորությունը, որքանով պիտի հարմարվեն։ Այսօր մենք ունենք կարգավորող ակտեր առողջապահության նախարարի հրամանի կարգավիճակով, բայց որոնք չեն ծածկում ամբողջ աշխատատեսակները եւ ամբողջ ոլորտը։ Դրանք վերաբերում են կոնկրետ, ասենք, լսարաններին, դասասենյակներին կամ այլ կոնկրետ ոլորտներին։ Ամբողջական չափորոշիչ, որն է առողջ անվտանգ պայմանները, կարծում եմ, որ կառավարության որոշման մակարդակով պետք է սահմանվի։ Մենք նախկին ԽՍՀՄ նորմերը, աշխատանքի առողջ պայմանների կանոնները ըստ էության դրանք դարձան չգործող, թե որևէ իրավական ակտով դրանք ուժը կորցրած չեն ճանաչվել, բայց այսօր գործատուններն էլ ունեն խնդիր ապահովելու այդ կանոնները, որովհետև չկան չափորոշիչներ, ինչով առաջնորդվել։ Երաշխավորված հատուցումների իրավունք, սա կապված է նաև գործատուի անվճարունակության դեպքում հայցերի ապահովվածության հետ։ Աշխատողների երաշխավորված հատուցումների իրավունքը մասամբ ամրագրված է նաև այն առումով, որ մարդու իրավունքների պաշտպանը իր զեկույցում տարեկան առադարձել է նաև այս խնդրին, որ թեև կան որոշակի կառավարության որոշումներ կամ ենթաօրենսդրական ակտերի մակարդակով կարգավորումներ, բայց հստակեցված չէ ի վերջո գործատուների լուծարման դեպքում աշխատողներին ունեցած պարտքերի հատուցման խնդիրը։ Նորից գալիս ենք այդ չձևավորված, առայժմ չձևավորված կապիտալացման ֆոնդի հարցին։
Ավելի դրականի մասին խոսելով, լիովին ամրագրվածն էր, որոնք մեր օրենսդրությունը ամրագրել է, պաշտպանել է, բայց այստեղ էլ կիրառության խնդիր կա, ինչին կուզեի անդրադառնալ նույն միավորվելու իրավունքին. Սա իհարկե համահայնությամբ ամրագրված մարդու հիմնական իրավունքներից է, միավորվել այդ թվում նաև արմիությունների մեջ, միավորվելը տալիս է նաև կոլեկտիվ աշխատանքային վեճերի պաշտպանվածության հնարավորություն, նախորդ քննարկման այստեղ խոսքը ծավալվեց արմիությունների դերի մասին, չթերագնահատելով կամ չգերագնահատելով արմիությունների դերը, ուղղակի ուզում էի նշել հետևյալը, որ միտում կա արդյոք արմիություններում շատ անդամագրվելու, թե չկա, ես թվականակի խնդիր չեմ դնում, թե քանիսն են անդամագրվում արմիություններին, կամ արմիությունները շատ են, թե քիչ են, ոչ թե պիտի խնդիր դնել շատացնենք արմիությունների դերը, այլ ավելի գործող դարձնենք արմիություններին, ես դա տեսնում եմ արմիություններին իրավական լծակներ տալով, եւ ամեն անգամ այս տեսակ քննարկումները առիթ եմ համարում բաց թողնելու, որպեսզի այդ կարծիքը հայտնեմ, որ եթե արմիություններին օրենքով տրվի լծակներ ազդելու գործատուի որոշումների վրա աշխատողին կարգապահական տույժի ենթարկելու կամ աշխատանքից ազատելու հարցերում, արմիությունների դերը կբարձրանա, նրանց հեղինակությունը կբարձրանա, արմիություններին անդամագրվել ցանկացողների թիվը կբարձրանա և նրանք կդառնան աշխատունակ։ Ես չեմ կարող հորդորել մարդկանց անդամագրվելու մի կառույցի, որը հետո չպիտի կարողանա անգամ դատական հայց ներկայացնել, որպես երրորդ անձի իրավունքի պաշտպանություն դատարան, որովհետև կստացվի ես ուղղակի նրան ուղեցի այն մարմնին, որը վերջնական հարց լուծող մարմին չէ։ Ներող կլինեն արմիությունները, եթե ամեն դեպքում ես խոսեցի իրեն շահերից իրավական լծակ տարու առումով։ Գործադուլի իրավունք, սա իհարկե աշխատողի իրավունքն է, որպես աշխատանքային վեճերի վերջին լուծման հնարավոր տարբերակ, գործադուլի իրավունքը մեզ մոտ ամրագրված է և սահմանադրությամբ, և աշխատանքային օրենսգիրքն է ամրագրում, որ աշխատողներն ունեն գործադուլի իրավունք, բայց այստեղ էլ կիրառության խնդիր եմ տեսնում, թեև այն լիովին ամրագրված է, նյութական նորմերը կան, կիրառության մեխանիզմները կան, բայց գուցե սուբյեկտիվ հնչի կարծիքս կարող եք չհամաձայնել, եթե կիրառության մեխանիզմները բարդեցված են, այդ իրավունքը մնում է անկիրառելի։ Ով իրավունք ունի հայտարարելու գործադուլ, միայն արմիությունը, տվյալ կազմակերպությունում գործող, և եթե արմիություն էլ չկա, աշխատողների համաժողովը։ Նախ արմիությունների դեպքում, եթե արմիությունն են հայտարարում, ապա պիտի լինի ընդհանուր աշխատողների 2/3 գաղտնի քվեարկություն։ Կարող է աշխատանքային կոլեկտիվ ամբողջը չէ, որ մտել են արմիության մեջ, բայց մենք թիվը դնում ենք ընդհանուր աշխատողների 2/3-ով, որակյալ մեծամասնությունն ենք վերցնում, այն էլ ոչ թե կազմակերպության արմիության անդամակցած աշխատողների, այլ ընդհանուր աշխատողների, և եթե արմիություն էլ չկա, այս կազմակերպությունը պիտի միշտ ունենա խնդիր, ինչպես հայտարարել գործադուլ, գործադուլ հայտարարելու իրավունքը փոխանցում է ճյուղային արմիությանը։ Ասեք մեկ օրինակ, որ Հայաստանում որևէ կազմակերպություն, որը չուներ արմիություն, դիմել է ճյուղային մարմնին և նրա համար հայտարարվել է գործադուլ։ Ես շատ լավ հիշում եմ տրանսպորտի հետ կապված խնդիրը, երբ որ տրանսպորտի գնի հանրային, տրանսպորտի գնի թանկացման հետ կապված վարորդներն էլ փորձում էին գործադուլ անել, բայց որովհետև կազմակերպությունը չուներ արմիություն, կար երկու ճանապարհ, կամ ստեղծել արմիություն, կամ դիմել ճյուղային արմիությանը, ոչ այն արվեց, որովհետև աշխատողներ ուղղակի մտածին, արմիությունը դա գործիք է գործատուի դեմ և վախեցան աշխատանքը կորցնելուց, ճյուղային արմիությանը չդիմեցին, իսկ եթե ճյուղային արմիությունը երբևէ իր պատմության մեջ որևէ կազմակերպության համար հայտարարել է գործատուլ, ուրախ կլինենք այդ մասին այստեղ լսելու։ Այսինքն կա իրավունքը, բարդեցված է իրացման մեխանիզմը, հետևաբար մենք գործադուլներ որպես այդպիսին չենք ունենում։ Չգիտեմ դա լավ է թե վատ է, ամեն դեպքում փաստ է։ Նորմալ աշխատած ժամանակի իրավունք։ Մեր օրենսդրության մեջ սրա հետ կապված կարծես թե խնդիր չկա, ընդ որում
միջազգային իրավունքը ինքը չի սահմանում, թե որն է նորմալ աշխատաժամանակը, նա սահմանում է ողջ ամիդ աշխատաժամանակ, նորմալ աշխատաժամանակ, հնարավորություն, հանգստի համար հնարավորություն տրվող աշխատաժամանակ, եւ մեր օրենսդրությունը օպտիմալ աշխատաժամանակը սահմանել է շաբաթական 40 ժամ, սա հետ կարծես խնդիր չկա։ Հանգստի իրավունք, հանգստի իրավունքը նորից լիովին ամրագրված իրավունքներից է, մեր օրենսդրությունը սահմանում է, որ աշխատողն ունի հանգստի իրավունք, մեր ենթաօրենսդրական մի շարք ակտեր, կառավարության որոշումներ սահմանում են տարբեր կատեգորիայի անձանց հանգստի իրավունքը, ամենամի արձակուրդների իրավունքը, բայց մեկ խնդիր, որը զուտ իրավակիրար պրակտիկա է, որի մասին կուզեի հիմա բարձրաձայնել։ Երբ որ աշխատանքային օրենսգիրքը սահմանում է հանգիստը որպես աշխատողի իրավունք, բայց դրան հանդիպակաց չի սահմանում, որ դա գործատուի պարտականությունն է ապահովելու այդ իրավունքը, երբեմն գործատուն չարաշահում է այդ իրավունքը, վկայակոչելով, որ աշխատողը չի դիմել արձակուրդ գնալու պահանջը, հետևաբար նա չի տրամադրել այդ արձակուրդը։ Սա էլ գուցե գալիս է նրանից, թե մենք ինչպես ենք կարդում իրավական ակտը։ Մենք սիրում ենք իրավական ակտում տեսնել պարտավոր է, պետք է, դա նրա պարտականություն է տրամադրելու, եւ եթե գրված է ուղղակի սահմանական եղանակով, գործատուն դա չի դիտարկում որպես իր պարտականություն։ Խմբագրական հարց է, բայց դրանից նաեւ կիրառության խնդիր է առաջանում։ Հավասար եւ արդար վարձատրության իրավունք։ Մեր օրենսդրությամբ ամրագրված է, որ յուրաքանչյուր ոգս, նաեւ սահմանադրության մակարդակով, ունի աշխատանքի դիմաց վարձատրության իրավունք։ Որպես սոցիալական պետություն, բնականաբար այդ վարձատրությունը պիտի ապահովի նրա մինիմալ կենսապայմանները։ Օրենսդրության առումով միջազգային նորմերը ինչպես են արտացոլված ազգային օրենսդրության մեջ, կարծես թե խնդիր չունենք, բայց ունենք հետևյալ մի փոքր բաց թողումը գուցե արտացոլման հետ կապված։ Բոլոր միջազգային փաստաթղթերում աշխատավարձը դիտվում է որպես աշխատողի համար կենսապայման ապահովող գործոն։ Մեր օրենսդրությամբ սահմանված աշխատավարձը որքանով ապահովում է այդ կենսապայմանը կամ նվազագույն զամբյուղը, իհարկե դժվար է ասել։ Մյուս կողմից էլ, երբ որ օրենսդրությունը, ազգային օրենսդրությունը խոսում է հավասար վարձատրության մասին, ուշադրություն դարձրեք, չի նշում նույն աշխատատեղի նկատմամբ հավասար վարձատրություն կամ նույն որակավորում ունեցող աշխատողների միջև հավասար վարձատրություն։ Միայն մեկ հոդվածում հիշատակում է նույն աշխատանքի համար կնոջ և տղամարդու կատարած աշխատանքի դիմաց հավասար վարձատրություն։ Այլ չեմ ասում, որ արդար վարձատրության մասին խոսք չկա, մեր օրենսդրությունը այդ տերմինը չի օգտագործում այն առումով, որ արդար վարձատրությունն էլ պիտի ելներ տվյալ աշխատողի կենսապահովման հնարավորությունից։ Հետևաբար այս սկզբունքը լիովին ամրագրվածից կարող էր անցնել նաև մասամբ ամրագրվածի, զուտ նայել ենք իրավական նորմը նյութական առումով, պրոցեսուալ առումով ամրագրվածություն, բայց պրակտիկ կամ բովանդակային առումով գուցե ավելի ինքը մասամբ ամրագրված իրավունք է։ Առանձին կատեգորիայի անձանց աշխատանքի իրավունք մեր օրենսդրությունը ամրագրում է, այստեղ նկատի ունենք երեխաների աշխատանքի իրավունքը, կանանց և միգրանտ աշխատողների իրավունքները։ Հայաստանը միացել է մի շարք միջազգային պայմանագրերի, որոնք ամրագրում են այս կատեգորիայի անձանց աշխատանքի իրավունքը և նույնությամբ արտացոլում է այդ նորմերը մեր ազգային օրենսդրության մեջ։ Ինչ վերաբերում է երեխաների աշխատանքի իրավունքին, ներկայիս աշխատանքային օրենսգրքի փոփոխությունների փաթեթում նաև առաջարկվում է անդրադարձ կա որոշակի իրավակարգավորման բերել 0-ից մինչև 14 տարեկան երեխաների աշխատանքի իրավունքը, քանի որ այժմ գործող օրենսդրության համաձայն 0-ից 14 տարեկան աշխատանքային իրավունքի սուբյեկտ չէ, բայց պրակտիկայում այդ աշխատանքը կիրառվում է, հետևաբար նաև մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարության մեջ կար այդ գործողությունը քայլը, որ պետք էր այդ կատեգորիայի անձանց բերել իրավական դաշտ։ Գործազրկությունից պաշտպանվելու իրավունք և սահմանադրությունն է մեր ամրագրում այս միջազգային նորմը, որ անձինք պաշտպանված են որոշակի չափով, և նաև ընթացիկ օրենքները զբաղվածության մասին օրենքը լուծում են, այլ բան է, թե ինչպես են լուծում կամ ինչքան է թիվը ավելանում գործազրկության պաշտոնական տվյալները կամ ոչ պաշտոնական տվյալները։
խախտված աշխատանքային իրավունքների պաշտպանվածությունը։ Սա ինչու լիովին ամրագրված, որովհետև մենք եւ սահմանադրությամբ ունենք ընդհանրապես իրավունքների պաշտպանվածությունը, ցանկացած ոք կարող է դիմել օրենքով չարգելված միջոցներով իրավունքի պաշտպանության։ Եվ նաեւ աշխատանքային օրենսգրքով ունենք ամրագրված, որ խախտված աշխատանքային իրավունքները կարող են պաշտպանվել եւ կան պաշտպանության տարբեր եղանակներ՝ աշխատանքի ինքնապաշտպանություն, միջև դատարան, ընդմիջև դատարան։ Վերջին ժամանակահատվածում գուցե մի փոքր շատացել են կամ ուղղակի դատական պրակտիկան է մեծացել, ավելի շատ անձինք դիմում են խախտված իրավունքի պաշտպանության դատական մարմիններ։ Այսօր մենք ունենք մոտ 57 նախադեպային որոշում այս ոլորտում, եւ նախորդ քննարկման էլ նշվեց, որ տեսչության վերամիավորման արդյունքում կամ անվան փոփոխություն է անձանց գցում թյուրիմացության մեջ, կամ լիազորությունների անհստակությունը, զուտ անձնական դիտարկումներն են, որ մի փոքր մարդիկ խուսափում են դիմել տեսչությանը որպես իրավունքը պաշտպանող կառույց, թե միանգամից մտնել դատարան։ Եվ վերջապես ծանուցման ապահովման իրավունք, սա միջազգային իրավունքում արտացոլված իրավունք է, որ աշխատողները, դա վերանայված Եվրոպական սոցիալական խարտիան է ամրագրում, որ աշխատողները ունեն ծանուցված լինելու իրավունք։ Մեր օրենսդրությունը այս իրավունքը ամբողջությամբ ամրագրում է, ասենք աշխատողին աշխատանքից ազատելու կամ աշխատանքի էական պայմանը փոխելու դեպքում գործատուն նախապես տեղեկացնում է որոշակի ժամկետներով։ Այլ խնդիր կա այդ ծանուցման ժամկետների հետ, դա զուտ իրավական վեճ է, այս լսարանում գուցե քննարկման հարց չէ, այդ հարցը բարձրացվել է նաև աշխատանքային օրենսգրքի փոփոխությունների աշխատանքային խմբում 115 հոդվացի տարբերակված մոտեցման հետ։ Մեկ ընդհանրմենը դիտարկում, մենք կարծում ենք, որ եթե միջազգային նորմը սահմանում է, որ աշխատողները պիտի լինեն ծանուցված, այդ ծանուցումը չպիտի լինի տարբերակված, հիմք ընդունելով աշխատողների աշխատանքային ստաժը։ Եթե աշխատողը, ենթարենք 5 աշխատող նույն հիմքով աշխատանքից ազատվում են, նրանք պիտի ունենան նույնքան ժամանակահատված նոր աշխատանք փնտրելու։ Ամեն դեպքում այս իրավունքը մեր օրենսդրությամբ ամրագրված է։ Եվ որպես վերջաբան, այս դիտարկումներից հետո մենք արել ենք որոշակի առաջարկներ, որոնք հիմա հակերճ կներկայացնեմ։ Առաջին առաջարկը վերաբերում է հենց աշխատանքի իրավունքին, որը գտնում ենք, որ պիտի ամրագրվի սահմանադրությամբ, այնուհետև թող դրանից ածանցվի ընտրության ազատությունը։ Օրենսդրությամբ ամրագրել աշխատանքում արժանապատվության իրավունքը և դրա իրացման մեխանիզմները, բարելավել և լրացուցիչ իրավիճակներ սահմանել գործատուի անվճարունակության դեպքում աշխատողների հայցերի պաշտպանվածության համար, օրենսդրորեն ապահովել աշխատանքից անհիմն ազատվելու դեպքերում պաշտպանվածության իրավունքը և այդ հայցերի պաշտպանվածությունը, աշխատանքի անվտանգ և առողջ պայմանների չափորոշիչները սահմանել կառավարության որոշման մակարդակով և դրանք լինեն ունիվերսալ, լուծել օրենսդրորեն աշխատավարձի ինդեքսավորման խնդիրը, այս խնդրին ես իմ տեքստում չանադարձա, հիմա ասեմ հարցը որն էր, աշխատանքային օրենսգիրքը, երբ որ ամրագրում է աշխատանքի վարձատրություն, կա նաև մի դրույթ, որը երբևէ կարծում եմ օրենսգրքի գործողության կիրառության ընթացքում, երբևէ չի կիրառվել։ Խոսքը վերաբերում է աշխատավարձի ինդեքսավորմանը, դա 182 հոդվածն է, ընդամենը մեկ նախադասություն, որն ասում է, որ աշխատավարձերը ենթակայն ինդեքսավորման օրենսդրությամբ սահմանված կարգով, բայց որն է այդ օրենսդրությունը, ինչ կարգ է սահմանել այդ օրենսդրությունը և երբ կսահմանվի այդ կարգը, դեռ անհայտ է։ Այդ մասին նաև մտահոգություն էր հայտնված մարդու իրավունքների պաշտպանի ազգային զեկույցում, որ պետք էր անպայման ստեղծել այդ օրենսդրական բազան աշխատավարձերի ինդեքսավորման համար։ Օրենսդրորեն սահմանել աշխատատեղի հավասար մատչելիություն նաև մասնավոր հատվածի համար և արգելել գործատուին մասնագիտական որակումներից և ունակություններից բացի աշխատատեղին այլ պահանջներ ներկայացնելը։ Այսքանը շնորհակալություն։ Շատ շնորհակալություն բավական հետաքրքիր վերլուծության համար, դեռ ինձ թվում է հետո քննարկման ժամանակ հարցեր կառաջանան։ Այժմ ես ձայնը տալիս եմ իրավաբան Գուրգեն Թորոսյանի, որը հետ մենք սերտ համագործակցում ենք,
թեման է զեկուցման աշխատանքային իրավունքի խախտումների դատական վիճակագրական տվյալներ։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Մեն ձեր ուշադրությանը կներկայացնեմ որոշակի վիճակագրական տվյալներ դատաներում քննվող աշխատանքային վեճերի վերաբերյալ, ինչպես նաև դրա արդյունքների վերաբերյալ։ Ընդհանրապես ուսումնասիրությունը կատարվել է 2012-ից մինչև 2014 թվականի հուլիսի 1 ընկած ժամանակահատվածի համար, որի արդյունքների համաձայն դատան է ներկայացվել նշված ժամանակահատվածում մոտ 937 հայց քաղաքացիական հայց աշխատանքային վեճով, որոնցով աշխատողները փորձել են պաշտպանել իրենց աշխատանքային իրավունքը։ Նշված 937 հոգին քիչ աշխատողներ չեն, քանի որ կազմում են ընդհանուր քաղաքացիական գործերի, դատարան ներկայացված քաղաքացիական գործերի մոտ 10%-ը։ Նշված 937-ից դատարաններում քննարկման առարկային դարձել մոտ 825 հայց։ Նշված 825-ից ինչքան է բավարարել, ինչքան ու մերժվել, դրա մասին առանձին կներկայացնեմ։ Նշեմ, որ տարեստարի սկսած 2012-ից մինչև 14 թվականի հուլիսի 1-ը ամեն անգամ աճել է նշված հայցերի քանակը 20 և 30%-ով համապատասխանաբար։ Ներկայացված 825 հայցից մոտ 317 հայց բավարարվել հոգուտ աշխատողի, որը կազմում է մոտ 39%։ Մնացած 62%-ի պարագայում մի մասը մերժվել է, մի մասն էլ տվյալ դեպքում հայցվորը հրաժարվել է հայցից, վաճառները տվյալ դեպքում ևս անհայտ են։ Նշված տվյալներից 74 գործով գործատուն և աշխատողը գտել են փոխզիջման ճանապարհներ և 74 գործով վեճը ավարտել են հարթության համաձայնագրով։ 2012 թվականի դրությամբ ընդհանուր առմամբ ներկայացվել է դատարան 337 հայց, 2013 թվականին 439 հայց, 2014 թվականի առաջի կիսամյակի պատկերով 161 հայց։ Ներկայացված հայցերից հիմնականում մեծամասնությունը կազմում է աշխատավարձի բռնագազման պահանջը, 52.5% հայցապահանջը, մոտ գերակշիռ մասը կազմում է աշխատավարձի բռնագազման պահանջ։ Մնացած վեճերից 25.4%-ը դա աշխատանքում վերականգնելու պահանջն է, ընդհանուր յուրաքանչյուր չորրորդը փորձում է իր աշխատանքի դատարանելու հրամանը վիճարկել դատական կարգով, իսկ 5%-ը կազմում է պայմանագրային վեճերը։ Ջրաբեկ դատարանի նախադեպային որոշումից հետո սկսվեցին ավելի շատ այս 5%-ը աճել, հաշվի առնելով որոշակի ժամկետով և անորոշ ժամկետով կնքված աշխատանքային պայմանագրերի հետ։ Նշենք, որ 2013 թվականի մոտ 36%-ով ավելացել է աշխատավարձի բռնագազման պահանջ ներկայացրող անձանց թիվը, բայց դրան զուգահեռ մերժումներն ավել են շատացել, հաշվի առնելով, որ աշխատավարձի բռնագազման պահանջով մոտ 38%-ն է բավարարվում, մնացած 62%-ը որպես կանոն մերժվում են, որ փորձեցինք հիմնականում փնտրել, թե որոնք են մերժման պատճառները, պարզ դարձավ, որ դրա մասին արդեն խոսվեց, դա աշխատանքային պայմանագրի բացակայությունն էր առաջինը, և երկրորդը, պարոն Սակունցը ևս նշեց, դա ֆիքսված պայմանագրում ֆիքսված այլ գումար էր, իրականում աշխատողների կողմից այլ գումար ստանալու հանգամանքն էր։ Չնայած 2014 թվականի ապրիլի 12-ին աշխատանքային օրենսգրքում կատարվեց համապատասխան լրացումների փոփոխություններ, որի արդյունքում մի հոդված ավելացավ, ըստ որի, եթե աշխատողը դատանում ապացուցում է, որ ինքը թեպետ պայմանագի չի ունեցել, բայց փաստացի կատարել աշխատանք, ապա տվյալ դեպքում գործատուն չի ազատում իր պարտականությունը կատարելուց, գտնում դա հրաշնահերթ քայլ էր ընդհանուր օրենսդրության փոփոխության արդյունքում։ Եվ իթե այսքանը ընդհանուր վիճակագրական տվյալներով։ Շնորհակալություն։ Մինչև պարոն Ավետիք Իշխանյանը կգա, կարելի է հարց տալ։ Ձեր այդ ուսումնասիրությունը իմիջիայլոց շատ լավ ուսումնասիրություն էր, կարելի է իմանալ դա գրքրքի տեսքով կամ հրապարակված են, թե ոչ։ Տվյալները առկա են, տվյալները վերցված է դատական դեպարտամենտի տվյալներից 2012-ից 14 թվականի հուլիսի 1-ն ընկած ժամանակահատվածում, որպես առանձին վերլուծություն կատարված չի, անձամբ իմ կողմից էր կատարվել կոնկրետ թվաբանական վերլուծությունները, ընդհանուր է ներկայացված դատական դեպարտամենտում, ես կառանձնացրել էի կոնկրետ աշխատանքային վեճին վերաբերող մասերը։ Վերջացրեցի։ Հա։
Կներեք հարցերը պահեք հետո էլի, մենք մեր բանից սկզբունքից չհեռանանք։ Գրեք ձեզ մոտ, հետո հարցերը կտաք։ Հիմա վերջի զեկույցի համար ես ձայնը տալիս եմ Մերի Երանոսյանին, սոցիոլոգ, որ Մերին կներկայացնի մեր զեկույցը, որ բոլորի ձեռքի տակ կա, աշխատանքի իրավունքը Երևանում, օրենք և պրակտիկան ծառայությունների ոլորտում։ Ես ասեմ, որ մեթոդոլոգիան և այլն այդ ամեն ինչ իր հետ համաձայնեցրել ենք, բայց հիմնական գաղապանը, այսպես ասած, շարժիչը եղել է Մերին։ Խնդրեմ Մերին։ Բարև ձեզ, շատ կարճ ներկայացնեմ հիմնական կետերը զեկույցի, սկզբում անդրադառնամ երևի նրան, թե հետազոտական թիմը ինչ դժվարությունների է հանդիպել հետազոտությունը իրականացնելիս։ Ուրեմն, երեք հիմնական ոլորտով էինք աշխատում, մենք դա տաքսի ծառայությունների վարորդներն էին, երկրորդ խումբը դա սուպերմարկետները և պանդոկների աշխատողներն էին, և երրորդը ձեռնարկությունների վարձու աշխատողները։ Մեզ համար, մինչև հետազոտությունը սկսելը, մենք էլ տենց համոզված էինք, որ դե պարզ է, թե ինչ խախտումներ են լինում, մեզ թվում էր ամեն ինչից տեղյակ ենք, բայց երբ որ արդեն սկսեցինք հետազոտությունների տվյալները հավաքել, հասկացանք, որ կան մանրուքներ, հա, որոնք մեզ գնալով ավելի զարմացնում էին, որովհետև չէին պատկերացնում, թե ինչ աշճանի են այդ խախտումները։ Ուրեմն ասեմ, որ տարբեր ոլորտներում հետազոտությունները շատ տարբեր կերպով են արել, երեք տարբեր մարդիկ էին աշխատում հետազոտության վրա, Նանեն, Սմբատը և Արգամը, մի մաս սա էստեղ է, և սուպերմարկետների աշխատողների հետ կոնտակտի մեջ մտնել այդ աշխատողների հետ, ճիշտ ասած, շատ դժվար բան է եղել, որովհետև նախ մարդիկ իրավունք ունեն վախենալու, որ կարող են կորցնել աշխատանքը, որովհետև շատ նուրբ թեմա է, և մենք ապահովել ենք անանունությունը հետազոտության մեջ, գրքում տեսնում եք ոչ մի անուն գրված չէ, որպեսզի չբացահայտվի անձի, հնարավոր բացահայտումը լինի գրեթե անհնար, նույնիսկ սուպերմարկետների անուններն ենք թաքցրել, պանդոկների, փորձել ենք ոչ մի անուն չնշենք, հնարված անուններ են իրականում, և իրականում շատ դժվար էր կոնտակտի մեջ մտնելը, նույնիսկ շատ խոսող տաքսու վարորդները, որ մենք տեղյակ ենք, որ նրանք շատ են սիրում խոսել և երկար, շատ հեշտությամբ չէին կարողանում մանրամասների մասին իրենց աշխատանքի խոսել, հա, այդ շատ վստահ չէին զգում, որովհետև այդքան վտանգված է այսօր աշխատողի իրավունքը։ Եվ նախորդ զեկույցներից ինձ գնալով ավելի պարզ է դառնում իրավական հիմքերի, այսինքն որտեղ է այդ խոցելիության հիմքը, հա, նախորդ զեկույցը պարզ արեց, որ Հայաստանում աշխատանքի իրավունքը սահմանադրորեն փաստորեն սահմանված չէ։ Ես ներկայացնեմ մի քանի հիմնական շեշտեր, որ մենք արել ենք զեկույցում, ուրեմն առաջի գլուխը հենց նվիրել ենք աշխատանքային պայմանագրի առկայությանը, և այնտեղ նշվում է, որ ավելի մեր հանդիպած, մենք գրեթե արել ենք 60 հարցազրույց, խորին հարցազրույց, ինչը նշանակում է, որ երկար ժամանակ զրուցել ենք աշխատողի հետ, մինչև թեման ինքը իրեն սպառել է, և առաջին մեր եզրակացությունը այն է, որ աշխատանքային պայմանագրի առկայությունը ավելի շուտ բացառություն է, քան կանոն, ինչը լի է հետևանքներով, և հետևանքների մասին այս կոնֆերանսում արդեն բավականին երկար խոսվեց, բոլոր ոլորտներում, և տաքսի ծառայությունների, և ձեռնարկությունների, և պանդոկների, և սուպերմարկետների, մենք հասկացանք, որ մարդիկ հասարակական ընկալումները աշխատանքային պայմանագրի հանդեպ լուրջ չեն, այսինքն մարդիկ էական չեն համարում աշխատանքային պայմանագրի առկայությունը։ Սա նույնպես մեծ խնդիր է, քանի որ հասարակական ճնշում, այսպես ասած, իրավագիտակցության պակաս նաև կա այս կողմից։ Մյուս կողմից այդ ընկալումը շահագործվում է գործատուի կողմից, դա էլ միանշանակ էր, որովհետև մենք նույնպես, ինչպես Գուրգենը նոր տվյալները ասեց, նայել ենք 2012-2013 թվականի տվյալներին և վիճակագրական տվյալներին, և հասկացանք, որ 2014-ին էլ շատ բան չի փոխվել, այսինքն 50%-ը դիմում հայցերի, դա վերաբերվում է
չվճարված աշխատավարձներին, իսկ արդեն ամեն երրորդը աշխատանքում վերականգնվելու խնդրի հարցն է բարձրացնում դատարանում։ Ինչ վերաբերվում է փորձաշրջանին, երկրորդ գլուխը մենք նվիրել ենք փորձաշրջանին, աշխատաժամերին, աշխատավարձերին և լրացուցիչ վարձատրությանը։ Բոլորին հայտնի է, որ տաքսի ծառայության ոլորտում աշխատանքային միջին աշխատանքային ժամը տաքսի ծառայության ոլորտի աշխատողի կարող է լինել 10-ից 14 ժամ, այսինքն մենք մի կողմից փաստացի ներկայացրել ենք, թե ինչ են ասում տաքսի ծառայության վարորդները և կողքը դրել ենք ինչ է ասում օրենքը, հա, ինչքան պետք է լինի մարդու օրենքով սահմանված աշխատանքային ժամի առկայությունը։ Սուպերմարկետներում հիմնական խնդիրը եղել է չվճարվող փորձաշրջանը, մարդիկ կարող էին այդպես ամիսներ աշխատել և չվճարվել փորձաշրջանի համար, որը օրենքով սահմանված կարգով ենթադրում է վճարում։ Նաև հանդիպել ենք այնպիսի երևույթների, որոնք այդքան էլ օրենքի հետ կապ չունեն, մշակութային էլեմենտներ են, սակայն հնարավորություն են տալիս գործատուին շահագործել, հա, կամ չարաշահել մշակութային որոշ էլեմենտներ։ Երբ որ մենք հարցնում ենք, արդյոք ինչքան ժամանակ են աշխատողները մնում, արդյոք պահվում է օրինակ սուպերմարկետներում 8 ժամյա աշխատանքային գրաֆիկը, ասում էին, մեզ շատ հաճախ պատասխանում էին, որ այնպես չէ, որ մեզ արգելում էին գնալ, բայց այնպիսի իրավիճակ էին ստեղծում, որ չկարողանանք լքենք, այսինքն շտապ ինչ-որ աշխատանք էր լինում, պետք էր լինում օգնել կողքի աշխատողին և իրականում նենց չէր ստացում, որ իրենք խախտում էին օրենքը, բայց մարդը իր բարի կամքից, հա, ելնելով երկար մնում էր և փաստացի շահագործվում էր։ Նաև հայտնաբերեցինք, որ օրինակ սուպերմարկետների դեպքում հետաքրքիր մեխանիզմներ են, ես նույնպես եմ ասում, մենք չենք նշել սուպերմարկետների անունները, բայց հայտնաբերեցինք, որ մի հետաքրքիր մեխանիզմ է նաև օգտագործվում, եթե ասենք որոշ սուպերմարկետներում միջին աշխատավարձը համեմատաբար բարձր է, այնտեղ որտեղ այդ միջին աշխատավարձը համեմատաբար ցածր է, գործում է ճկուն հավելավճարների համակարգ, և որի հետևանքով իրականում աշխատողը շատ գոհ է մնում իր գործատուից, չհասկանալով, որ իր բազային աշխատավարձը իրականում շատ ցածր է, այսինքն այդ մի կողմից այդ մեխանիզմը հնարավորություն է տալիս, որ գործատուին հանդեպ լինի հարգանք, սեր և մարդիկ լավ արտահայտվեն որոշ սուպերմարկետների մասին, բայց մյուս կողմից մենք լավ հասկանում էինք, ինչն է դրա պատճառը, հա, մինիմալ այդքան քիչ աշխատավարձի վրա, երբ որ գումարեցինք այդ մոտավոր հավելավճարները, հասկացանք, որ իրականում նույն աշխատավարձը ստացվեց ինչ-որ այն մյուս սուպերմարկետներում, բայց տարբերությունը այն էր, որ մի դեպքում մարդիկ գոհ էին իրենց գործատուից, որտեղ նա հավելավճարներ էր, բոնուսային համակարգեր էր տրամադրում, իսկ մյուս դեպքում նման համակարգ չկար և մարդիկ ավելի ազատ կարող էին դժգոհել իրենց աշխատանքային իրավունքներից։ Դա հետաքրքիր դիտարկում էր մեր կողմից։ Ինչ վերաբերվում է ընդմիջմանը հանգստյան օրերին, արձակուրդին, նույնպես հայտնաբերեցինք, որ հիմնական խնդիրը դա հենց սուպերմարկետներում է, որտեղ մարդիկ ոտի վրա մի քանի րոպեով իրար փոխարինելով այս ընդմիջում են անում, մինչդեռ իրականում օրենքը ասում է, որ կես ժամից պակաս այդ ընդմիջումը չպետք է լինի։ Եվ նորից մենք հասկացանք, որ կախված է միջավայրից, հա, ինչպիսի աշխատողներ են շուրջը, եթե ընկերական միջավայրը մարդիկ նորից իրար փոխօգնելով կարողանում էին ավելի երկար ընդմիջման գնալ, իսկ այնտեղ, որտեղ ավելի շատ մրցակցային էր, մարդիկ այդքան իրար չէին օգնում, ուղղակի տաժանակիր, այսինքն ընդմիջումը մնում էր ոտքի վրա շատ թաքուն, շատ արագ և մարդու համար ոչ այդքան հաճելի պայմաններում, արժանապատիվ։ Նաև մենք ինչ հասկացանք, որ քանի որ մեր մոտ օրենքների կիրառությունը այդքան ուժեղ չէ, հարաբերությունների մեծ մասը մնում էին, պայմանավորում էին միջանձնային հարաբերությունները, այսինքն եթե դու քո գործատուի հետ կարողանում ես լեզու գտնել
և լավ հարաբերությունների մեջ ես, քիչ թե շատ զիջումների են գնում քո դեպքում։ Եթե դու հստակ քո պայմանները ճանաչում ես, մենք ունեցել ենք աշխատողներ, ովքեր իրենց պայմանները հստակ լավ, իրենց իրավունքները լավ գիտեին և իրենց պայմաններն էին թելադրում, այդ դեպքում իրենցից և զգուշանում են և ավելի խիստ են իրենց հետ վարվում։ Նաև նկատել էինք, որ այն մարդիկ, ովքեր ժամանակին գնում են արձակուրդի, գնում են, երբ իրենք են նաև ուզում, կամ իրենց հետ կնքում են աշխատանքային պայմանագիր, հիմնականում այդ աշխատողները այն մարդիկ էին, ովքեր երկար ժամանակի աշխատանքային փորձ ունեին այդ հիմնարկությունում։ Այսինքն հասկանալի է դառնում, որ գործատուն տարբեր մոտեցումներ ունի նոր աշխատողի և հին աշխատողի հանդեպ, ինչը մեր համար էլի տարօրինակ էր և ինչը օրենքը նման բան չի ասում, բայց փաստորեն կիրառվում է նման պրակտիկա։ Հիմնականում այսքանը և տուգանքների, հաջորդ վերջի գլուխը նվիրվում է տուգանքներին, պահանջներին և վերաբերմունքին։ Իհարկե վերաբերմունքի մասում դուք զեկույցում կարող եք կարդալ, թե ինչ տարօրինակ անմարդ, նույնիսկ կարելի ասել անմարդկայինը, երբ որ աշխատանքի վայրում աշխատողը վնասվածք է ստանում և իրեն արձակուրդ չեն ձևակերպում և դեռ այդ օրը գործի չներկայանալու համար տուգանք են նշանակում, ինչը մեր համար նորից շատ տարօրինակ էր։ Տուգանքներ նշանակում են շատ տարբեր բաների համար և սա մենք հասկացանք, որ մանավանդ սուպերմարկետներում մի մեխանիզմ է, որով տրված աշխատավարձի մի մասը հետ է բերվում սուպերմարկետ, հա, այսինքն բաժինը մաքուր չպահելու համար կարող է լինել տուգանք, ծամոն ծամելու համար կարող է լինել տուգանք, տուգանք կարող է լինել, եթե դու 20 րոպեից ավել բաց կամ մինչև 20 րոպե չէ, բայց ավել բացակայելու դեպքում բացակայում ես քո աշխատողի հետ, խոսում ես ինչ-որ տեղ, կամ եթե մոռացել ես թարմացնել ապրանքի վրա դրված պիտանելիության ժամկետը, մի խոսքով շատ տարբեր էին լինում տուգանքները։ Ինչ վերաբերվում է պահանջներին, հայտնաբերեցինք, որ սուպերմարկետի գործատուները կարողանում են նաև աշխատողներին ներգրավել քաղաքական գործունեության մեջ, այսինքն ընտրությունների շեմին պահանջել ձայներ բերել, որոնց դեմ աշխատողը ոչինչ չէր կարող անել։ Հիմնականում սա ավելի շատ կանանց էր վերաբերվում, քան տղամարդկանց, քանի որ տղամարդկանց գրանցելը խնդիր ուներ կապված ծառայության հետ, խնդիրներ կային, իսկ կանանց դեպքում բոլորին կարող էին գրանցել մի բնակարանի վրա և այնտեղից ձայներ, այսպես ասած, պոկել։ Նաև հասկացանք, որ հիմնականում իբրև պահանջ ամբողջ անձնակազմով հավելավճարների համար բողոքել է ռուսալ արմենալ ընկերության աշխատողները, որոնք միակն են եղել, որ ամբողջ անձնակազմով վնասակար աշխատանքի դիմաց կարողացել են պայքարել և իրենց գործը հիմա դատական ընթացքի մեջ է։ Այսքանը երևի, ավելի մանրամասն առաջարկների մասը կարող եք ծանոթանալ, նաև առաջարկները կարող եք ծանոթանալ գրքում, ուղղակի երկար ժամանակ չեմ ուզում ավելի շատ վերցնել, քան ինձ տրամադրված է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հիմա մենք կանցնենք հարցերին և քննարկմանը, բայց շահագործելով իմ բարող լինելը, ես մի քանի հարց եմ ուզում տալ, առիթից օգտվելով մեր, քանի որ երկու փորձառու իրավաբան կա, Երիկնազն ու Գուրգենը, ուրեմն հարցեր են եկել մեզ, որ չեն կարողացել այսօր մասնակցել մեր քննարկմանը, բայց խնդրել են հարցերին պատասխանել, իրենց այդ պատասխանները կհասնեն։ Մեկը մի հարց եկել է Մարտունուց, երկու հարց Մարտունուց է եկել և երեք հարց եկել է Գյուրիից, ուղղակի խնդրել են, որ այդ հարցերը այստեղ հնչեցվեն։ Ուրեմն ես, ուրեմն այսպես, Մարտունու համայնքային կանանց կենտրոնի հասարակական կազմակերպության ղեկավար Անահիտ Գևորգյանի հարցը։ Գյուղատեսության մեջ մարդիկ աշխատում են ամառ և ձմեռ առանց հանգստի, հնարավոր է որևէ ձևով դա համարվի աշխատանքային ստաժ, որպեսզի նորմալ կենսաթոշակ կարողանան ստանալ։ Գյուղի մարդիկ անհանգստացած են այս բարեփոխումներից, հետո մնալիրիվ առանց կենսաթոշակի։ Որպեսզի դա համարվի աշխատանքային ստաժ, դրա համար պետք է, որ դա ունենա որոշակի իրավական ձևակերպում, աշխատանքային պայմանագիր կամ այլ ձևով, այսինքն այն, ինչը որ աշխատանքային օրենսգիրքը համարում է աշխատանքային ստաժ և կառավարության որոշումը 665, որոշումը
ստաժ հաշվարկելու մասին, ուղղակի պետք է որոշակի իրավական փաստաթղթավորում։ Ինչ վերաբերում է ամառ ձմեռ աշխատելուն, պիտի նաև նշել, որ գյուղատնտեսության մեջ կան աշխատատեսակներ, որոնք համարվում են սեզոնային աշխատանքներ, պիտի ուղղակի հստակեցնել, որ աշխատանքը նկատի ունի, եթե նրանք որևէ ֆերմերի մոտ ձևակերպված են, այսինքն պետք է բերել իրավական հարթություն, որպեսզի ստաժ դիտարկվի։ Իսկ եթե ինքը ինքնաշխատ է, ինքնազբաղ է, այդ դեպքում դա չի համարվում որևէ տեսակ աշխատանքային հարաբերություն, դա նաև աշխատանքային ստաժ չէ։ Լավ, մյուս հարցը նույն Անահիտ Գևորգյանից։ Կենսաթոշակային տարիքից ուսուցիչների մի մասին ըստ տնօրենների հայեցողության պահում են աշխատանքի, մյուսներին հենց հաջորդ օր առաջարկում են ազատվել։ Կա որևէ օրենսդրական ակտ կամ որևէ բան, որով կարգավորվում է այս խնդիրը։ Կենսաթոշակի տարիքի հասնելու հետ կապված շված հարցը դեռ 2010 թվականին դարձավ Սամանդրական դատանի քննության առարկա, երբ որ աշխատանքային օրենսգիրքը նախատեսում էր աշխատանքային պայմանագրի լուծում իմպերատիվ կարգով կենսաթոշակի տարիքը լրանալու հետ կապված։ Դրանից հետո Սամանդրական դատան հակասամանդրական ճանաչեց նշված նորմը, գտնելով, որ դրա դեպքում իմպերատիվ կարգով պիտի չարգելվի կամ չլուծվի պայմանագիրը, եթե անձը հասնում է կենսաթոշակային տարիքի։ 2010 թվականին, երբ որ կատարվեց 10 թվականին աշխատանքային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ, արդյունքում նույն հոդվածը եւս ավելացավ, նույն ձևակերպման ստորակետով, բացառությամբ, եթե այլ բան նախատեսված չէ աշխատանքային պայմանագրով։ Եթե աշխատողի եւ գործատուի միջեւ աշխատանքային պայմանագրով նախատեսված չէ, որ կենսաթոշակային տարիքը լրանալ հիմքի պայմանագրի լուծելու, միանշանակ դրա դեպքում լուծումը իրավաչափ է։ Եթե նշված է, որ դրա դեպքում տարիքը լրանալը կարող է նոր շարունակել աշխատանքային պարտականությունները, այս դեպքում արդեն իսկ պիտի շարունակի, այսինքն պայմանագրով է կարգավորվում նշված իրավարարությունները։ Շնորհակալություն հիմա Գյումրիի հարցերից։ Կարծես թե առաջին հարցը մարդու հարցն է կրկնում, օրենսդրույթը ինչպես է կարգավորվում ինքնազբաղվածությունը գյուղական համայնքներում, մասնավորապես գյուղատնտեսության եւ անասնապահության զբաղումների հարցում։ Կարծես այդ նույն պատասխաններ, չէ՞։ Հիմա երկրորդը, աշխատողը ընդունվել է աշխատանքի որոշակի ժամկետով կնքված աշխատանքային պայմանագրով եւ այդ ընթացքում ներկայացնում է տեղական քղիության վերաբերյալ գործատուն իրավունք ունի աշխատողին ազատելու աշխատանքից, եթե այո, որ դեպքերում։ Աշխատանքային պայմանագիր, ժամկետով, աշխատանքի որոշակի ժամկետով։ Եթե պայմանագիրը որոշակի, այո, հղիությունը եւ հղիության մասին տեղեկանքը խոչընդոտ չեն, որպեսզի նա պայմանագրային հարաբերությունը դադարեն։ Շնորհակալություն եւ վերջի հարցը։ Աշխատողը ընդունել է աշխատանքի որոշակի ժամկետով էլի կնքված աշխատանքային պայմանագիրը եւ այդ ընթացքում ներկայացնում է բյուլետեն հիվանդության մասին, գործատուն իրավունք ունի աշխատողին ազատելու աշխատանքից։ Եթե այո, որ դեպքում աշխատանքային օրենսգրքի 114 հոդվածի առաջին մասը նախատեսում իմպերատիվ կարգով արգելք, որ անաշխատության ժամանակահատվածում գործատուն իրավունք ունի լուծելու աշխատողի այդ աշխատանքային պայմանագիրը։ Շնորհակալություն, հուսով եմ, որ այս պատասխանները հասու կլինեն, չէ՞, կազմակերպիչներին եմ ասում, բաներին, հարցնողներին։ Հիմա ասում ենք հարց ու պատասխանի եւ քննարկմանը։ Էդի խնդրում եմ հնարավորինս հակիրճ խոսել, ներկայացնել եւ հարցեր տալ, խնդրեմ։ Խնդրեմ։ Շնորհակալություն, ես ուզում եմ առաջին ելույթին անդրադառնալ աշխատանքի տեսչության մասին։ Նախ մի հստակեցում, որ մասնագիտացման պահանջը վերաբերում էր ոչ թե տեսչությանը, նորաստեղծ տեսչությանը, այլ այն համակարգին, որի կազմում գործում է։ Նոր տեսչությունը կարող ենք ասել, որ մասնագիտացվածը, քանի որ կան երկու բաժիններ, որոնք հստակ երևում է իրենց անվանումից նաև, որ զբաղվում են աշխատանքային հարցերով, օրենսդրության եւ աշխատանքի անվտանգ առողջ պայմանների նկատմամբ հսկողության բաժինները, նաև կադրային ռեսուրսը կարող ենք հաշվի առնել, կարողությունները, բավականին կուտակված փորձը եւ այլն։ Բայց կոնվենցիաները և հատկապես 150 կոնվենցիան, որը աշխատանքի ոլորտում վարչարարության հարցերին է անդրադառնում, հստակ նշում է և կիրառում է համակարգ հասկացությունը։ Այսինքն, այդ ամբողջ համակարգը պետք է լինի մասնագիտացված, դա նրա առաքելությունը պետք է լինի, իրավասությունը և այլն։ Բայց տեսնում ենք, որ փաստորեն այս դեպքում առողջապահության նախարարությունը նման մարմին չէ։ Մի խնդիր էլ կա, այս տարանջատումը առաջ է բերում նաև գործառույթների լիարժեք կատարման խնդիր, քանի որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը պահպանում է
աշխատանքային հարցերի բնագավառում քաղաքականության մշակման իր լիազորությունը։ Մի կողմից կարող է հակասություն առաջ գալ, որ քաղաքականություն մշակողը այլ մարմին է, իսկ իրականացնողը այլ նախարարություն է, բայց փորձագետները նաև սրա դրական կողմն են նշել այն առումը, որ այս երկու մարմինները կարող են իրար նաև հակակշռել, լրացնել, այսինքն մշակողը մյուսը կլինի, իրականացնողը այլ մարմին, հետևաբար ավելի անկախ կլինեն իրարից և այլն։ Բայց էլի գալիս ենք նույն խնդրին, որ նաև այս հիմնավորումը չկա որոշման մեջ, այսինքն մենք ենթադրություն ենք անում և բացասականի մասին, և դրականի, այլ բան է, թե կառավարությունը հստակ նշեր, որ այս փոփոխությունը անում եմ, որպեսի ապահովեմ հակակշիռ, այսինքն նշեր, որ ես ճիշտ եմ համարում, արդյունավետ եմ համարում, որպեսի մի մարմինը մշակի, մյուսը իրականացնի, այսպես մենք մտնում ենք ենթադրությունների դաշտ, այսինքն ռիսկերի դաշտ, չգիտենք դա դրական է, թե բացասական։ Մյուս խնդիրը, որ նշեցիք, կադրերի կրճատման հետ կապված, եթե ճիշտ հասկացա, կադրերը կրճատվել են անհամապատասխանության հիմքով, միգուցե գիտելիքների կամ մասնագիտության և այլն։ Այս դեպքում արդյոք դա հիմնավոր է այս փաստարկը, արդյոք չպետք է լինի ըստ նպատակի, այսինքն մենք նախապես սահմանենք որոշակի թիվ հիմնավոր, հաշվարկներով հիմնավորված և ըստ դրա ապահովենք կադրերին, ոչ թե նախապես թիվը առանց որևէ հիմնավորման սահմանենք և հետո տեսնենք, թե ունենք կրճատում կամ նայենք ռեսուրսների։ Եվ վերջինը, որը կարևոր հարց է, սեփական նախաձեռնության վարույթի հարուցումը։ Իմ կարծիքով սա հենց տեսչության շահերից պետք է բխի, որովհետև այսպես տեսչությունը ավելի պաշտպանված կլինի։ Մենք թե ելույթների ընթացքում, թե ընդմիջման ժամանակ տարբեր կարծիքներ լսեցինք, որ արդյոք տեսչություն կա, արդյոք մինչ այժմ գործել է և այլն, և ինչքան որ ես քննադատական ուրեմն տեսակետը հնչեցնում, նույնքան փորձում եմ մարդկանց համոզել, որ շատ կարևոր դեր ուներ տեսչությունը, արդյունքներ, կարողություն, փորձ և այլն։ Բայց այս տեսակետները նաև հիմնավորված են առումը, որ տեսչության գործունեությունը թափանցիկ չէ, այսինքն հասկանալի չէ, ձեր նշած, օրինակ, մամուլի հրապարակումները ուսումնասիրելով դուք ինչ եզրահանգման եք գալիս, կամ օրինակ Անին իր խոսքում մերին կներեք նշեց սուպերմարկետներում տարբեր խախտումների մասին, հիմա այս միջոցառման ավարտից հետո մասնակիցների մոտ այդ կասկածը միգուցե մնա ու ամրապնդվի, արդյոք տեսչության աշխատակիցներ, ովքեր ներկա էին, ինչ արձագանք են դրսևորելու սրա հանդեպ, ուսումնասիրելու եք, վարույթ եք հարուցելու, ինչպես եք արձագանքելու, եթե մենք դա չտեսնենք, բնականաբար այդ կասկածը պետք է ավելի ամրապնդվի, որ տեսչությունը որևէ բան չի անում, այսինքն կանխատեսելի մեխանիզմ ունենալը, որպեսի հանրությունը հասկանա, թե դուք ինչպես եք արձագանքում մամուլի հրապարակումներին, ուսումնասիրություններին, առաջին հերթին ձեր շահերից է բխում, դուք եք պաշտպանված, որ ասեք, որ այսպես ուսումնասիրեցինք, գտանք հիմք վարույթ հարուցելու կամ մերժեցինք և այլն։ Այսքանը, շնորհակալություն։ Ձեր հնչեցրած հարցերի վերաբերյալ ուզում եմ ասել, որ և ներկայացրած տեսակետերի վերաբերյալ, որ տեսչությունը, աշխատանքի պետական տեսչությունը կարևոր դեր ունեցել է, իսկ առողջապահական պետական տեսչությունը շարունակում է կարևոր դեր ունենալ աշխատողների աշխատանքային իրավունքների պաշտպանության հարցում։ Ուղղակի ուզում եմ ասել, որ այդ դերը շարունակվում է և կարծում եմ, որ սա միայն տեսչության տեսակետը չէ։ Ինչ վերաբերվում է մասնագիտացված կառույց ասված ձեր վերլուծությանը, նշեմ, որ աշխատանքի պետական տեսչության մասին կոնվենցիայով ամրագրված է, որ տեսչությունը պետական, կենտրոնական իշխանության ներքո գործող կառույց է, և հետևաբար որևէ պահանջ կամ անհրաժեշտություն չկա, որ տեսչությունը գտնվի մասնագիտացված կառույցի ենթակայության տակ կամ հանդիսանա նրա առանձնացված ստորաբաժանումը,
Ես զուտ անդրադարձա մասնագիտացված կառույց տերմինին այն տեսակետից, որ աշխատողները մասնագետներ են, իսկապես լավ մասնագետներ են, և դրա մասին դուք ձեր գրքում ևս նշել եք, այն նույն աշխատանքի պետական տեսչության մասնագետներն են շարունակում աշխատել առողջապահական պետական տեսչությունում, իսկ ինչ վերաբերվում է աշխատանքի պետական տեսչության միաձուլման ձևով վերակառուցման ընթացքում աշխատողների կրճատմանը, ես չասեցի, որ նրանք աշխատանքից ազատվել կամ կրճատվել են անհամապատասխանության հիմքով, ուզում եմ իմ խոսքը նորից հստակեցնել, որ աշխատանքի պետական տեսուչները քաղաքացիական ծառայողներ էին, և քաղաքացիական ծառայության մասին օրենքով սահմանված է, որ հաստիքների կրճատման, վերակազմակերպման կամ միաձուլման արդյունքում, հաստիքների կրճատման դեպքում աշխատելու նախապատվությունը տրվում է ավելի երկար աշխատանքային ստաժ ունեցող և ավելի բարձր դասային աստիճան ունեցող աշխատողներին։ Բնականաբար, ինչքան աշխատողների ստաժը երկար է և ինչքան դասային աստիճանը բարձր է, ստաժի երկար և դասային աստիճանի բարձր լինելը խոսում է ավելի նախապատմության իրավունքի մասին և ավելի նախապատմության իրավունքի մասին, այդպես ասեմ։ Թե այն, որ տեսչությունը վարչական վարույթները հարուցում ոչ միայն դիմում բողոքների հիման վրա, այն նաև իր նախաձեռնությամբ, ես դրան անդրադարձա, նշեցի, որ ինչպես իմ խոսքում ասեցի, հիմք են հանդիսանում աշխատանքային իրավունքի խախտումների վերաբերյալ առկա տեղեկատվությունը մամուլում, ինչու չէ նաև նման քննարկումների ընթացքում բարձրացված, կարծում եմ, որ կատարված վերլուծության առումով ևս տեսչության կողմից արձագանք կլինի, ես ի նկատի ունեմ իմ նախորդ բանախոսի կատարած վերլուծությանը, համաձայն, որի աշխատողների իրավունքները խախտվում են սուպերմարկետներում, իսկ թե արձագանքը ինչ ձևով ուսումնասիրությունների, վարչական վարույթներ հարուցելու միջոցով կլինի թե չէ, չեմ կարող ասել, քանի որ արձագանքի եղանակները, ձևերը հսկողություն, վերահսկողություն իրականացնելու, եղանակները որոշելու իրավասությունը ինձ չի վերապահված։ Վերջ, շնորհակալություն։ Խնդրեմ։ Սարգսյան Արտուր, գործ կամսագիր։ Ճամսագիր կներեք։ Գործք։ Գործ կամսագիր, որը ստեղծվել է 2005 թվականին և մինչև հիմա գործում է արդեն 58-րդ համարն ենք վարկել տվարան։ Պարոն Իշխանյան, ինձ թվում է, թե մենք քննարկող թեմայից շեղվել ենք և կետրոնացել ենք աշխատակի պետական տեսչության, հակամաճարակային պետական տեսչության գործառույթների վրա, հետո էլ անդրադարձանք արդյունքներին, մինչդեռ թեմայի անվանումը աշխատակային իրավունքի իրականացման ներկայիս իրավիճակն է Հայաստանը։ Եվ հետևաբար ուզում եմ հարազատ մնալ քննարկվող կամ ուղղություն վերցրած արդեն այս քննարկմանը և ասել, որ Հայաստանի Հանրապետության ստուգումների անցկացման և կազմակերպման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի երկրորդ հոդվածով սահմանվում է 22 պետական տեսչություններ, որոնք պետք է ստուգումներ իրականացնեն, տեսչական ստուգումներ իրականացնեն կազմակերպություններում։ Տեսչական բարեփոխումների այս ընթացակարգում մենք տեսնում ենք, որ վարչարարության կամ այս ինստիտուցիոնալ բազմազանության մեջ աշխատակների արդյունավետությունը այդքան էլ բարձր չէ։ Հետևաբար, կառավարության այն մոտեցումը, որ պետք են տեսչությունները միավորել, կարծում եմ ժամանակին էր, ճիշտ էր, և դրա անհրաժեշտությունը հանրային կյանքում պարտադրված էր։
տեսչական այս 22 մարմինները առանձին դեպքերում կրկնում էին միմյանց գործառույթներ։ Դուք պատկերացրեք, հակահամաճարակային պետական տեսչությունը գործատուի մոտ ուսումնասիրություն ստուգում է կազմակերպում, և նույն պահին աշխատանքի պետական տեսչությունն է ստուգում կազմակերպում։ Կարծիքով դա այս երկու տարբեր ինստիտուտների մասնակցությունը գործատուի մոտ կամ ստուգումների իրականացումը կխանգարի արդյունավետ աշխատանքին։ Ավելին, ուրեմն աշխատանքային օրենսգիրքը 3 բաժին ունի, որի ամենակարևոր բաժիններից մեկը աշխատանքի առողջության և անվտանգության բաժինն է։ Սա նույնպես իրավունք է, ինչպես քիչ առաջ Երիկնազներ ասում, համամիտ լինելով Երիկնազի մոտեցումների ինվերլուծությանը։ Ուզում եմ ասել, որ սա նույնպես աշխատանքի իրավունքի հետ շահկապված իրավունք է և չտեստված արդյունավետ կարող է լինել, երբ այս ուսումնասիրությունները իրականացվեն ահա այս նորաստեղծ տեսության կողմից։ Ավելին, մենք հասարակության պահանջը պետք է լինի ուժեղացնել այս տեսությունը, թե ֆինանսական, թե կադրային, թե մասնագիտական առումներով և այն, որպեսզի կարողանանք արդյունքներ ունենալ։ Իսկ ես անդրադառնում եմ աշխատանքի իրավունքի իրականացմանը և ուզում եմ ասել, որ այսինքն այն թեմային, որի շուրջ մենք հավաքվել ենք այստեղ։ Նախ աշխատանքի իրավունքի իրականացումը, իրականացման կարգավորման խնդիրները իմ կարծիքով 3 ուղղություն ունեն, այստեղ նստածներից շատերը կարող են էլ ավելի ուղղություններ նշեն։ Դրանցից մեկը, օրինակ, օրենսդրական ուղղությունն է կամ իրավական ուղղությունն է, մյուսը իրավական սովորույթի, ազգային սովորույթի ուղղությունն է, որի մասին չենք խոսում, և վերջապես իմ կարծիքով կրթության և մասնագիտացման հասկացությունների տարբերության նշելու ուղղությունն է կամ այս ուղղության զարգացումն է, իրազեկվածության բարձրացման ուղղությունն է։ Երիկնազի ներկայացրած առաջին բանը ինձ ցնցեց, որովհետև ինձ թվում էր, թե դա միայն մեր կազմակերպության մենաշնորը պետք է լիներ, ամենտեղ խոսում էինք դրա մասին, և հիմա, որ լսում եմ, սահմանադրությունը սահմանում է, 32-րդ հոդվածը սահմանում է աշխատանքի ազատության իրավունքը, ընտրության ազատությունը, և դուք նշում եք, որ դա ածանցյալ իրավունք է, դա ուղղակի չտեսված լավ է, պետք է զարգացնել սա։ Սա պետք է զարգացնել, և մենք սահմանադրական այս բարեփոխումների ընթառաջ սամանդրական բարեփոխումների խումբ ենք ստեղծել հասարակական հիմունքներով, և մեր առաջի խնդիրը, որ քննարկման հարց է դարել, հենց դա է։ Այո, սա մնացորդային, սովետական սամանդրությունից մնացորդային դրույթ է, որ սամանդրության մակարդակի է բարձրացված, և բացարձակապես չի համապատասխանում այն քաղաքական, տտեսական, սոցիալական օրիենտացիային, որ որտեգրել է Հայաստանի Հանրապետությունը, որովհետև երբ դուք սահմանում եք աշխատանքի ընտրության ազատություն, սա հոգեմտածողության խնդիր է։ Երբ այդպես ենք սահմանում, սերունդները հասկանում են, որ այդ աշխատանքը պետք է լինի, և մարդկանց մնում է ընտրություն կատարել աշխատանքի մեջ, և կարծեք, թե աշխատանքը օտարված է այն մարդուց, որը պետք է ստեղծի, դա պետությունը, ինչ-որ պետական մարմինները պետք է ստեղծեն, իսկ մեզ մնում է միայն ընտրություն կատարել։ Մինչդեռ աշխատանքի իրավունքը, այո, առաջնային իրավունք է, և պետք է սահմանադրական այս փոփոխությանը ընդունել։ Մենք այդ փոփոխությունը առաջարկեցինք նաև Թորոսյանի ժամանակ Տիգրան, երբ որ ազգային ժողովի նախագահը սահմանադրական ուրեմն բարեփոխման ղեկավարն էր, բայց մեզ ասացին, որ գնացք անցել է արդեն, և չեն կարող այդ փոփոխությունը կատարել։ Իմ կարծիքով հիմա ժամանակին ենք սկսում, դա անպայման կանենք, և դա չտեստված այդ առաջարկությունը կանենք, և դա չտեստված լավ արդյունքներ կարող է տալ իրավական սովորույթի տեսանկյունից։ Մենք տեսեք, քիչ պատահում, երբ որ հանրային ոլորտում լսում ենք, լավ, հավես չունեմ դիմելու դատարան, գլուխը քարը, ես հաշտվել եմ դրա հետ, կգնամ մեկ ուրիշի մոտ, այսինքն մեր մեջ դեռևս չի ձևավորել մեր իրավունքի պաշտպանության այդ քաղաքացիական համարձակությունը, դեռևս չի ձևավորել, և սա հասարակական կազմակերպությունների, պետության խնդիրը պետք է լինի, այո, մեծացնել հենց մեր չհաշտվելու,
բարեսաման ներողություն եմ խնդրում, յոլա գնալու այս բանը եւ փորձել իրավական նոր մշակութային սովորույթ ձևավորել մեր հասարակության մեջ։ Եվ վերջապես իրազեկվածության տեսանկյունից ուզում եմ ասել, որ որքան էլ մենք խոսենք իրավունքի իրացման մասին, այնուամենայնիվ իրավունք իրացնողները մենք ենք, հասարակությունն է, եւ հետեւաբար հասարակությունը երկու բան պետք է իրարից տարբերվի։ Դժբախտաբար մեր հասարակությունը դեռևս դրա մասին շարունակում է հին մտածողությամբ առանձնորդվել։ Խոսքը վերաբերում է նրան, որ մենք չենք տարբերում կրթված լինելը մասնագետ լինելուց։ Կրթությունն ու մասնագիտացումը դրանք բոլորովին տարբեր բաներ են։ Մեր հասարակությունը 90%-ով կրթված է եւ ուղիղ հակառակը 10%-ով մասնագիտացված։ Եվ ձեզ մի հետաքրքիր բան պետք է ասեմ, բոլոր մասնագետները որպես կանոն կրթված են, բայց բոլոր կրթվածները չի որ մասնագետ են։ Եվ հետեւաբար աշխատաշուկան պահանջում է ոչ թե կրթված անձանց, այսօրվա աշխատաշուկան պահանջում է միայն մասնագետների, իսկ մասնագետները կարող են իրանց իրավունքները պաշտպանել։ Այ իրավունքի ինքնապաշտպանության խնդիրը ավելի շատ արտահայտված է հենց մասնագետների մոտ, որտեվ նրանք հպարտ են, որտեվ նրանց աշխատուժը պահանջարկված է, որտեվ գործատուն նրա կարիքը ունի, նրան նկատմամբ անտագոնիստական կամ 30 բարկյան ասպատակություններ չի անի։ Ուրեմն մեր խնդիրը պետք է լինի աշխատաշուկային մատուցել նաև մասնագետներ, սա կարծում եմ։ Եվ վերջապես իրավունքի տեսակից մի քանի բան մոռացա ասեմ, պետք է առիթ ծողտվել եւ շնորհակալություն հայտնել աշխատակից սոցիալական հարցերի նախարարությանը, այս պահին ուրեմն աշխատակային օրենսգրքում փոփոխություններ կատարելու նախաձեռնության համար, որովհետեւ իրականում աշխատակային օրենսգիրքը բացարձակապես չի արտահայտում շատ հոդվածներ, չտեսված լավ հոդվածներ ունենք եւ շատ արագ փոխվող հոդվածների անհրաժեշտություն կա։ Պետք է, եւ դա կարծում պարոն Դանիլյանի շնորհնելա, որովհետեւ այդտեղ թարմությունը այն ամացնում, եւ պետք է ուղղակի շատ արագ աշխատակային օրենսգրքով փոփոխություն։ Մի օրինակ, հետաքրքիր օրինակ, ձեզ բոլորին։ Ներեք, ժամանակը շատ քիչ է, գիտեք, ուրիշ։ Ձեզ բոլորին կհետաքրքրի։ Իհարկե քիչ է։ Վերջա։ Դա քննարկալություն։ Խնդրեմ։ Շնորհակալություն, փորձեմ լինել հակիրճ, չնայած դա տաղանդ է, որին ես չեմ տիրապետում։ Տեսչության հետ կապված ու վերաբերյալ տեսչության, տեսեք, իրավունքների մասին ենք խոսում, ինչ իրավունքներ են ամրագրված, միջազգային իրավունք, սահմանադրական իրավունք, մարդու և քաղաքացու հիմնական իրավունքներ և այլն, որը բխում է մեր օրենսդրությունից։ Հարցը նրանում չէ, թե ում կառուցվածքային ստորաբաժանումը կլինի տեսչությունը, կլինի առողջապահության նախարարությունը, արդարադատության նախարարությանը, կից, չգիտեմ, մշակույթի, թե մի այլ կառույցում։ Մեր տեսանկյունից այստեղ գոյություն ունի մի շատ վտանգավոր նախադեպ։ Վտանգը կայանում է հետևյալում։ Տեսեք, մի քիչ առաջ հնչեց մի փաստ, որ կառավարությունը նախաձեռնությամբ գալու է ազգային ժողով, որպիսի չեղյալ ճանաչվի աշխատանքի պետական տեսչության մասին օրենքը։ Փաստորեն տեղի է ունենում հակառակը, հարգելի գործընկերներ։ Ընդունվում է կառավարության որոշում, որին հետո համապատասխանեցվում է մեր օրենսդրությունը։ Այն դեպքում, երբ պետք է տեղի ունենար միանգամայն հակառակը, փոփոխություն կատարվեր աշխատանքային օրենսգրքում, փոփոխություն կատարվեր աշխատանքի պետական տեսչության մասին օրենքում, հետո իսեր Աստծո անունը ինչ ուզում եք դրեք, ոնց ուզում եք փոխեք, բայց համապատասխանեցրեք աշխատանքի միջազգային կազմակերպության պահանջներին, որ լինի կենտրոնական մարմինների գործնեության կամ հսկողության ներքո և իր անվանման մեջ անպայման ունենա աշխատանքի տեսչություն բառերը։ Ընդամենը սա էր պետք։ Իսկ թե որ կառույցում կգտնվի, ով կլինի դրա ղեկավարը, եւ այլն, այստեղ նշանակություն չունի։ Սա պետության մոտեցումն է։ Եվ այստեղ ես ուզում եմ ձեզ բոլորիդ հիշեցնել մի հարց, մի փաստ։ Հայաստանի Հանրապետությունում աշխատանքային օրենսգիրքը ուժի մեջ է մտել 2005 թվականին, 2005։
Այսինքն մինչև 2005 թվականը աշխատանքային հարաբերությունները Հայաստանի Հանրապետությունում կարգավորվում էին հայկական ՍՍՀ աշխատանքային օրենսգրքով, որը բացարձակապես չէր համապատասխանում նոր ստեղծված այս հարաբերություններին, թե տնտեսական, թե քաղաքական, թե աշխատանքային, թե սոցիալական ցանկացած տեսանկյունից նայելով։ Եվ այստեղ շարունակվում է փաստորեն նույն մոտեցումը, այսինքն աշխատանքը գտնվում է, չգիտեմ, որ երրորդ տեղում։ Սա ուղղակի մի փոքրիկ նկատառում աշխատանքի տեսչության մասին, իսկ ճիշտ է, սխալ է, լավ է, վատ է, դա ժամանակն է ցույց տալի նման բաներ։ Այստեղ նորից եմ կրկնում, խոսքը գնում է իրավական համապատասխանության մասին։ Եթե մենք հարգում ենք մեր սահմանադրությունը, եթե մենք հարգում ենք մեր օրենքները, եթե մենք հարգում ենք մեր իշխանությունները, ուրեմն իշխանության թևերից մեկը չպետք է կոպտորեն խախտի մեր սահմանադրությունը և մեր օրենքները։ Եվ հաջորդը, մի երկու հարց կցանկանայի տալ, եթե հնարավոր է, եթե թույլ տաք, շնորհակալություն։ Առաջի հարցը վերաբերվում է, եթե վերջից գանք, Մերի Երանոսյանին, դուք ասացիք, որ այդ տարբեր գործատուներ տուգանքներ են նշանակում իրենց աշխատողների նկատմամբ։ Այդ տուգանքները, ուզում եմ հասկանամ, այդ տուգանքները ինչ-որ ձևով արտացոլված են ներքին իրավական ակտով, թե դա ուղղակի բանավոր, ասենք, պայմանավորվածություն է, ասում է, եթե ծամես, 1000 դրամ կվերցնեմ աշխատավարձից կամ չգիտեմ ինչ, հա, ինչ ձևով է դա կարգավորվում։ Էլի հարցեր ունեմ, հա, եթե կարելի է։ Թե մյուս բոլորին, լավ, միանգամից բոլոր հարցերը տամ։ Հաջորդ հարցը վերաբերվում է այդ դատական համակարգին, պարոն Թորոսյանին, բավականին հետաքրքիր հետազոտություններ, և այստեղ ինձ հետաքրքրում էր հետևյալը. արդյոք նայվել է տևողությունը, մոտավորապես միջին տևողությունը յուրաքանչյուր, ասենք, այդ վեճի քննության համար, ինչքան է տևում, որտեղ մենք դեպքեր ունենք, երբ տարուց ավել է տևում նման վեճի լուծումը։ Եվ վերջի հարցը, դա Հերիքնաս Տիգրանյանին է ուղված, իհարկե շատ հետաքրքիր հետազոտություններ, ես կցանկանայի իմանալ երկու բան, առաջինը, այդ բոլոր միջազգային նորմերը, որի համապատասխանում են կամ չեն համապատասխանում Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող իրավիճակը, այդ միջազգային իրավական բոլոր փաստաթղթերը Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված են, թե ոչ, որովհետև նույն Եվրոպական սոցիալական խարտիան ունի հոդվածներ, որոնք Հայաստանի Հանրապետությունը առայժմ չի վավերացրել և չի միացել այդ հոդվածներին, և ձեր առաջարկությունների հետ կապված կխնդրեի և կարաջարկեի, որպեսզի այնտեղ ամրագրվեր նաև այդ առաջարկությունը կապված արդարացի աշխատավարձի հետ։ Մեր օրենսդրությամբ սահմանված չէ նվազագույն աշխատավարձի հասկացությունը։ Ինչ է իրենից ներկայացնում նվազագույն աշխատավարձը և որ աշխատանքների համար է տրվում։ Եվ ստացվում է այնպես, որ բժիշկը կարող է ստանալ 50,000 դրամ աշխատավարձ, որը պահանջում է և կրթություն, և գիտելիք, և պատասխանատվություն, և այլն, և այլն, և այլն։ Այսինքն այստեղ մենք ունենք օրենսդրական, այսպես ասած, բաց, այո, որը կարծում եմ որոշ չափով կկարողանա շտկել այն բացը, որը մենք ունենք այսօր, նվազագույն աշխատավարձը հիմք է հանդիսանում վարձատրության քաղաքականության համար, աշխատանքի վարձատրության համար, ու դրա վրա է հիմված ամբողջ քաղաքականությունը, իսկ մեր մոտ, գիտեք, նվազագույն աշխատավարձը 50,000 դրամ, իր մեջ ոչ մի հիմնավորում, բացի բյուջեի հնարավորություններից, պետական բյուջեի հնարավորություն չի պարունակում։ Շնորհակալություն այսքանը։ Շնորհակալություն, ես միանգամից առաջարկում լսարանին, բանախոսներին այլ հարցեր ունեք, հարցեր տակ, որ հերթով բոլորը պատասխանեն։ Հարցեր, խնդրեմ, Միվարկյան հիմա, ելույթներ չէ, հարցեր ուղղակի, խնդրեմ, հա։ Ես երկու հարց ունեմ, մեկը տեսչության ներկայացուցիչին, ինչպես հնչեց այստեղ մի քանի անգամ, աշխատանքային պայմանագիր չունենալու փաստը շատ դեպքերում երևի
հիմնական դեպքերում կարող է ձեռնտուն լինել երկու կողմին, համ աշխատողին, համ գործատուին։ Եվ փաստորեն միակ շահագրգիր կողմը այդ խնդրի շուրջ դա պետությունն է, որը որ ակնհայտորեն ինչ-որ բան է կորցնում, երբ որ տեղի է ունենում աշխատանք առանց գրանցման։ Արդյոք տեսչությունը իրականացրել է կամ պլանավորումը հենց այդ խախտումը բացահայտելու համար ինչ-որ ստուգումներ կամ ստուգումների ինչ-որ շարք գործողությունների և ինչքանով արդյունավետ դա կարող է լինել ձեր կարծիքով։ Եվ երկրորդ հարցը մեր ուսումնասիրությունը իրականացնողներին, այս զեկույցի մեջ ես որ կարդում էի, մի հատ հետաքրքիր նյուանս կար, չգիտեմ ինչքանով ուշադրություն եք դարձրել դուք դրա վրա, մի հատ խոսքի մեջ աշխատողի գրված էր, որ ամեն ինչը նորմալ էր, պայմանագիրը նորմալ էր, քանի որ տնօրենը իրավաբան էր։ Ու այդ փաստը ոնց որ հերթական անգամ ապացուցեց իմ խորը համոզմունքը, որ շատ դեպքերում մենք ունենում ենք խնդիր ոչ միայն աշխատողի, այլ նաև գործատուի չիմացության հետևանքով, որ, չգիտեմ, տուգանում կարող է գործատուն տուգանում աշխատողին, քանի որ պարզապես չգիտի, որ տուգանքը արգելված է մեր աշխատանքային օրենսդրությամբ և այլն։ Ինչքանով եք համաձայն այդ դիտարկման հետ և ձեր կարծիքով ով պետք է լինի պատասխանատու այդ իրազեկման բարձացման ուղղությամբ։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալություն, այլ հարցեր, այդ հարց ունեք, չէ՞ դուք, խնդրեմ։ Ես մի հարց ուզում եմ ուղել Տիգրանյանին։ Դուք խոսելով աշխատանքային օրենսգրքի մի շարք հարցերի մասին, շատ կոռեկտ անցաք աշխատաժամանակի խնդիրը, և ձեր ասելով ստացվեց, որ մեր աշխատանքային օրենսգրքում հարցը լիարժեք արտահայտված է և համապատասխանում են պահանջներին, որոնք կան միջազգային պրակտիկայում։ Այս տեսակետից ես ձեզ հարց ունեմ։ Ուրեմն, մեր աշխատանքային օրենսգրքում, բացի այն, որ սահմանված են նորմալ աշխատանքային ժամանակը և դրանից դուրս բերումները, որոշ կատեգորիայի համար 145 հոդվածով նշված է արտաժամի աշխատանքը թույլատրելու բացառիկ դեպքերը։ Եվ այդ դեպքերին մենք ծանոթանում ենք, ստացվում է, որ աշխատողը զրկված է բացառիկ այդ դեպքերում արտաժամյա աշխատանքի ներգրավված լինելու հարցում իր կամքը արտահայտելու իրավունքից։ Այսինքն, այն, որ դուք սկզբից ասեցիք, որ մեր աշխատանքային օրենսգրքում չկա հարկադիր աշխատանքի ձևակերպման խնդիրը, և դա ճիշտ է, սրանից հետևություն է, որ այս հոդվածում 145 նշված դեպքերից առնվազն բացառությամբ ուրեմն զինվորական դրություն և այլն, մնացած բոլոր դեպքերում, երբ մարդուց պետք է վերցվի համաձայնություն արտաժամի աշխատանքում ներգրավելու համար, մեր գործատուն օրենքով սահմանված կարգով ընդամենը տեղեկացնում է աշխատողին, այն էլ նշված է ողջամիտ ժամկետում, որը նաև ժամ չի պարունակում իր մեջ։ Այսինքն, երբ անհրաժեշտ է գործատուն մոտենում կամ իր ներկայացուցիչը կարող ասել, մնա այսօր, մի հերթափոխել աշխատի։ Եվ քանի որ մեր Երանոսյանը օրինակներ բերեց սուպերմարկետների աշխատողներից, նրա ասացից էլ հետևեց, որ աշխատողները տեղեկացված չեն, ինչ է իրենց համար նշանակում արտաժամի աշխատանք և ինչ արարող պրոցեդուրա կա, որ աշխատողը տեղեկացված լինի, առնվազն համաձայնություն տրված լինի։ Այնինչ այլ երկրների օրենսդրության մեջ այդ դեպքերում նշված է գրավոր համաձայնության անհրաժեշտությունը և նշված են այն դեպքերը, երբ դա պետք է։ Սա առաջին հարցը, որ կուզեի ասել, ինչու դուք չեք համարում սա արտառոց մեր օրենսդրության մեջ, որովհետև
նախ մարդու իրավունքը ընդհանրապես է խախտված եւ աշխատանքային իրավունքը, ուրեմն նույն կարգով։ Ուղղակի նշեմ, որ երբ այս հարցը քննարկման ժամանակ օրենսգրքի ազգային ժողովում իմ կողմից մասնավորապես բարձացվեց, ասեցին, բա գործատուն ինչպես մնա, երբ որ չկա փոխարինող եւ այլն, իսկ մարդը ինչպես մնա, եթե մանկապարտեզում երեխա ունի, տանը հիվանդ ունի, ի վերջո տոմսը վերցրել, թատրոն գնա, դա էլ է իր իրավունքը մշակութային իր մակարդակը բարձրացնելու։ Սա մեկ, եւ երկրորդ հարցը, որ ուզում էի ասել, վերահսկողության վերաբերյալ, ես արդեն չեմ ուզում աշխատանքային տեսչության այդ ռեֆորմին վերաբերել, որը բարեփոխում, բառը չարը փոխում կանվանեի, որտեղ միջազգային պահանջը այն է, որ ընդլայնվի տեսչության իրավունքներն ու հնարավորությունները, իսկ մեզ մոտ փաստորեն օրենքից տեղափոխելով կառավարական որոշման հիման վրա աշխատող տեսչությանը եւ դառնալով աշխատակազմի կառույց, որը նույնպես անընդունելի է, փաստորեն նաև աշխատակազմն է վերահսկող դառնում, չեմ ուզում անդրադառնալ, իմ գործընկերները կարծում եմ ասեցին այս մասին, ես ուղղակի ուզում եմ վերահսկողության մի այլ հնարավորությանը անդրադառնալ, դա կոչվում է արտադատարանական վերահսկողության խնդիր, որը 2005 թվականից վերածվել է մեր օրենսդրությունից ընդհանրապես, այնինչ մոտը աշխատանքի միջազգային կազմակերպությունը երաշխավորում է պետություններին, որպեսզի այդ հնարավորությունը նույնպես գործի օրենսդրության մեջ, իսկ մեզ մոտ 2005-ից սկսած բոլորը ուղղված են իրենց բոլոր անհատական աշխատանքային վեճերը միայն դատարաններում լուծելու։ Ես չեմ անդրադառնա դրա բարդություններին, անարդյունավետությանը եւ նաեւ ասենք հոգեբանական, մեր ժողովրդի մոտ գոյություն ունեցող հոգեբանական խնդրին, որ դատարանում քրեական հարցեր են լուծվում, ոչ թե աշխատանքային։ Սա էլ երկար ժամանակ դեռ գոյություն կունենա։ Ուրեմն ներկայացնողները հիմնավորում են, որ աշխատողները ներսում չունեն մասնագիտական ունակություններ այս հարցը լուծելու։ Սա բացատրություն չի անհրաժեշտության դեպքում, մանավանդ որ կոլեկտիվ աշխատանքային վեճերի հարցում արբիտրաժ ստեղծելու խնդիր եկա, ուրեմն անհատականում է, սա հնարավոր է։ Ինչպես եք նայում սրա բացակայությանը եւ դրա անհամապատասխանությանը միջազգային ուրեմն պահանջներին։ Շնորհակալություն։ Լավ, ավարտում։ Կներեք ժաման, լավ, վերջի երկու հարցը խնդրեմ, շատ հակիր, ելի խնդրում եմ, լավ, հա, ասեք, դա խնդրում եմ։ Մարդու իրավունքների պաշտպանության իրավագետի սերունդ, հասարակական կազմակերպության նախագահ, հայրենիք և ուրքյանքի։ Ուրեմն խոսքս վերաբերում է դպրոցի ուսուցչուհուն, որը հիմա վեճի մեջ է, ինչի համար, որովհետև ինչպես գիտեք դպրոցը բյուջետավորվում է աշակերտների թվով, ասենք ֆինանսավորվում է, եւ հիմա ժամանակին մի 3 տարի առաջ, երբ որ մի դպրոց դուծարվել է, մի ուսուցչուհի են վերը խցկել այդտեղ եւ աշակերտների թիվը պակաս է եղել շատ, ասենք մի դասարանը պիտի լինի 25-ից 30 աշակերտ, եղել է 13, մերկու հոգեր գրել են ու մերկու դասարան են բացել եւ երկու դասարան հիմա հասել են նրան, որ չի կարողանում պահի այդ երկու դասանը։ Եվ այն ուսուցչուհին, որը 25 տարի աշխատել է այդ դպրոցում, հիմա հալածանք է ենթարկում, անընդհատ նկատողություններ է գնում։ Կներեք, բայց դա գիտեք ինչ է, դա հիմա դուք աշխատանքային հենց վեճ է, որը ինչպես կարող է, հիմա այս մարդը ինչ անի, իրան արհեստականորեն նրա դեմ նյութեր են լարվում։ Կներեք, պարբենավորվեցինք այս բան հիմա, որ վերջացնենք, քննարկումը կմոտենա Գուրգենին, կասեք պատասխանի։ Խնդրեմ, դուք էլ չդուք։ Հա, հարցեր ինձ հետաքրքրում է, 2001 թվականից սկսվել է Հայաստանի աշխատանքային օրենսգրքի մշակումը, հիմա նորից փոփոխության է ենթարկվում, ինձ հետաքրքրում է հասարակական կազմակերպությունները, նույն արմիությունները կամ մյուս կազմակերպությունները մասնակցում են այդ քննարկմանը, նույն բաներ, որովհետև ստացվում է, որ մշակում են, լրամշակում են, հետո պարզվում է, որ լիքո բացեր են առաջանում, որովհետև հենց տեղում այս բաները չեն լսում, կամ կա ինչ-որ մի կազմակերպություն, թեկուզ այս հանրահավաք, այս կոնֆերանսը կազմակերպությունը, որ այդ կապով օղակ հանդիսանա։
Եվ երկրորդ հարցս, ուզում եի հարցնել, միգուցե կա, ես չգիտեմ, լավատեղյակ չեմ, տեսչությունը ունի թեժ գիծ, որտեղ որ ցանկացած մարդ անանուն, անունով կարող է զանգել, իր պրոբլեմը ասել, որ ես այսպեսի, նույն որ ասենք ասում են հավես չունեմ, գլխատակ չեն դնում, որ զանգի ասի, ես այսպես պրոբլեմ ունեմ, ինչ անեմ։ Ուղղակի իր խորհրդատվությունը ստանա, այսպիսի բան, ու ասենք խորհրդատվություն ստանալուց հետո տեսչությունը միգուցե լծակներ կմշակի, թե այդ հարցին ինչ ձևով արձագանքի, մասնակցի չմասնակցի, բայց այդ թեժ գիծը ասենք ինչ-որ մի ձևով գուցե պետական մակարդակով պարտադիր խանութի, չգիտեմ, սուպերմարկետի վրա կախելն է, որ ասենք նորից աշխատողը իմանա, որ խնդիր կունենա, այն ժամանակ երևի այդ տերն էլ սուպերմարկետի չի համարձակվի այդպես շատ չարաշահել իր իրավունքներ, միգուցե սենց բաներ կա, կամ պետք է մտածել, եթե չկա։ Լավ, հիմա ես ձայնը տալիս եմ բանախոսներին, եղած հարցերին պատասխանել, եւ եթե իրենց կողմից էլ ամփոփելու ինչ-որ խնդիր ունեն, խնդրեմ։ Սկսենք Հերիկ Նազից։ Շնորհակալություն, ես սկսեմ պարոն Խարաձյանի հարցադրումներից։ Նախ շնորհակալություն դիտարկման համար արդարացի վարձատության հետ կապված առաջարկը անպայման կներառենք առաջարկությունների ցանկում, այո, դա սպրտել էր, գրիպել էինք։ Ինչ վերաբերում է միջազգային, որ պայմանագրերն ենք համադրել, միայն այն միջազգային պայմանագրերը, որոնք Հայաստանի կողմից վավերացված են, և դրանց այն նորմերը, որոնց մենք միացած ենք, այն նորմերին, որոնք վերապահումով մենք չենք միացել, դրանք չենք դիտարկել։ Այսքանը որպես ձեր հարցի պատասխան, անդրադառնալով տիկնոջ բարձրացած հարցերին աշխատաժամանակի հետ կապված, ես նշեցի, որ միջազգային պայմանագրերում չի օգտագործվում ընդհանրապես աշխատաժամանակի քանակ չափ հասկացությունը, այլ օգտագործվում է ողջամիտ աշխատաժամանակ։ Մեր օրենսդրությամբ սահմանված ողջամիտ աշխատաժամանակից 40 ժամից ավել թույլատրելի է արտաժամ աշխատանքը միայն բացառիկ դեպքերում։ Ես հակված չեմ մտածելու, որ պրակտիկայում այդ դրույթը չի շրջանցվում։ Դուք ասացիք իրավական կարգավորումը և նաև տվեցիք պրակտիկայում ինչպես գործատուն շրջանցում է այդ օրենքը։ Այլ բան է, թե պրակտիկան ինչպես է զարգանում։ Դուք մեր օրենսդրության տրամաբանությունը հետևյալն է. արգելվում է արտաժամի աշխատանքը բացառությամբ օրենքով նախատեսված դեպքերի, ոչ թե թույլատրելի է այս դեպքերում։ Եվ այդ բացառիկ դեպքերը, որոնք թվով 6-ն են սահմանված օրենսգրքում, օրենսդիրը այդ արտաժամի աշխատանքում ներգրավելու հնարավորությունն էլ պայմանավորել է աշխատողի համաձայնությամբ։ Այսինքն, եթե աշխատողը չտա համաձայնությունը արտաժամ աշխատանքի ներգրավելու, գործատուն կարող է նաև չներգրավել։ Այլ բան է, որ մեզ մոտ արդյոք աշխատողը կգնա այդ քայլին ասելու իրան համաձայնությունը արտաժամում ներգրավելու հետ կապված։ Մյուս կողմից, ինչ վերաբերում է ողջամիտ ժամկետում տեղեկացնելուն, ես կարծում եմ, որ օրենսդիրը ճիշտ է արել, որ սահմանել է ողջամիտ ժամկետ և ոչ թե 2 օր առաջ տեղեկացնի, որ հերթափոխի աշխատողը, որովհետև չի գալու, դու պիտի շարունակես հերթափոխը։ Նա ուղղակի ֆիզիկապես հնարավորություն չի ունենա ապահովելու աշխատանքի անդմեջությունը։ Եվ եթե նայենք այդ թվարկված 6 կետերը, դրանք իսկապես բացառիկ են, ես իհարկե ոչ թե հիմա գործատուի շահն եմ պաշտպանում, այլ ելնենք նրանից, որ գործատուն իր ռիսկով ձեռնարկատիրական գործունեությունը իրականացնում, և եթե ես որպես աշխատող տանը ունեմ անչափահաս երեխա կամ ընտանեկան խնդիրներ և աշխատանքի հնարավորություն չեմ ներկայանում և մյուսի աշխատանքը խաթարում եմ, գործատուի խնդիրը չպիտի լինի իմ անձնական կամ սոցիալական բեռը նրա վրա լցնելը։ Այդ պետությունն է ասել, որ ես սոցիալական պետություն եմ, գործատուն չի ասել, ես սոցիալական գործատու եմ և պիտի բոլորիդ անձնական ընտանեկան պահանջմունքները բավարարեմ, հետո նոր կարողանամ իմ բիզնեսը շարունակեմ։ Այսինքն, այս 6 կետերը կարծում եմ բացառիկ են, ես անկեղծ ասած գուցե չհամաձայնեք, մասնավոր կարծիք է, գտնում եմ, որ այս տեսանկյունից օրենսդիրը ողջամիտ ժամկետ սահմանելով արդարացի է, ծանուցման համար պետք է լինի ողջամիտ ժամկետ, տեղեկացնեմ, որ
կա անհրաժեշտություն գործատուի, դուք ասում եք համաձայնություն, կներեք, ես պիտի ընդհատեմ, որովհետև զուտ գործատուի տեսակետը արտահայտվում, մարդու տեսակետը որտեղ մնաց, նա չի վերցնում համաձայնություն, ձեր ասածը չի համապատասխանում օրենքին, ընդամենը տեղեկացնում է, ընդ որում, ոչ միայն այն դեպքում, երբ չի գալիս իր փոխարինողը, այլ երբ որ ինքը կայարանում ունի բեռնաթափելու բաներ, երրորդ մարդկանց մոտ ունի պարտավորություն, իսկ ինչի պիտի աշխատողը պատասխան տա, որ իր գործատուն սխալ է կազմակերպել իր աշխատանքը, եւ չունի իրեն փոխարինող մարդ, երրորդ մարդկանց մոտ պարտավորությունների համար պիտի պատասխան տա իր առողջությամբ ու հանգստի ժամով աշխատողը։ Սա հենց ձեր սկզբից, որ ասեցիք, հարկադիր աշխատանքի որոշումը չկա, հարկադիր աշխատանքի բնորոշման մեջ միջազգային գրված է, եսլի էտը ապրիձիլայիցը, էկոնոմիչեսկայ պատրեբնոստյո ռաբոտը, դացելը ռաբոտնիկ զա էտը նիատվիչայիտ, իսկ դուք ձեր պատասխանով ասում եք, որ պատասխանում ա դրա համար, ես ձեր տեսակետը անընդունելի եմ համ։ Լավ, դա ձեր իրավունք, նախ թե տարբեր տեսակետներ կարող են լինել։ Վերջացեցիք երիկն ասել։ Ես ընդհանրապես ուզում եմ ասել, որ մնալով ամենից մեր կարծիքին, ամեն դեպքում եթե արտաժամի աշխատանքի մեջ ներգրավում է գործատուն, օրենս դիրը սահմանել է որոշակի սահմանափակումներ, այդ արտաժամ աշխատանքը չպիտի 2 օրանի մեջ լինի 4 ժամ, տարվա մեջ չպիտի լինի 120 ժամ, եւ եթե ներգրավում է, պիտի լինի արդարացի 50% հավելավճարներ տրամադրում։ Եթե այս ամենը ապահովվում է, միանշանակ ասել, որ այստեղ տեսնում, դուք տեսնում եք այստեղ հարկադիր աշխատանք, ես գուցե դեռ չեմ տեսնում, ժամանակի ընթացքում կգամ ձեր կարծիքին։ Լավ, Միբարքյան, խնդրում եմ, ես օրինակ ինչ կարծիք եմ, ես լսելով, ես այդքան մասնակետ չեմ, որ գուցե օրենսդրությունը կարգավորում է, բայց մեր պրակտիկան այդ ամդիչը լավ, խոսքը օրենսդրության մասին է, պրակտիկան օրենքի առկայության դեպքում էլ կարող է խախտվի, բայց մեր խնդիրը առաջին հերթին օրենքով ամրագրելն է, հետո պրակտիկան կկերարենք։ Այդ ինչի ուրիշ պետություններ դա կիրառում են, իսկ Հայաստանը առաջին հերթին գործատուին է պաշտպանում։ Ընդհանրապես մեր աշխատանքային օրենսդրությունը միտված է գործատուի իրավունքների պաշտպանության։ Լավ, շնորհակալություն, խնդրեմ Տիկին Արշակյան, ձեր հարցերին։ Հակիրճ, ուրեմն անդրադառնամ չձևակերպված աշխատողների բացահայտման ուղղությամբ տեսչության կողմից ձեռնարկված միջոցառումներին։ Տեսչություն, առողջապահական պետական տեսչությունը դեռևս 2012 թվականի նոյեմբերի 22-ի կառավարության 1486 որոշման համաձայն հսկողություն վերահսկողությունը ստուգումները իրականացնում է ստուգաթերթերի հիման վրա։ Ստուգաթերթերում ներառված է չձևակերպված աշխատողի բացահայտման վերաբերյալ հարցը, և տեսչության կողմից իրականացվող բոլոր ստուգումներում այդ հարցին պարտադիր անդրադառնում ենք։ Հա, թեժ գծի հետ կապված ասեմ, որ առողջապահության նախարարությունը ունի թեժ գծ, և ես նշեցի, որ հենց առողջապահության նախարարության թեժ գծին ստացած դիմում ահազանգերի հիման վրա տեսչությունը իր նախաձեռնությամբ փառուցում է վարչական վարույթներ, և ընթացք է տալիս աշխատողների կողմից բարձրացված հարցերին։ Ցավոք սրտի այս պահին այդ հեռախոսահամարը տրամադրել չեմ կարող, անկեղծ ասած չեմ հիշում, բայց կարող եմ տրամադրել առողջապահական պետական տեսչության հեռախոսահամար, խնդրում եմ նշեք, 650305 հեռախոսահամարով քաղաքացիները կարող են զանգահարել, բարձրացնել իրենց իրավունքների ճշտման հարցը, ինչպես նաև ստանալ խորհրդատվություն իրենց իրավունքների պաշտպանության հարցում իրենց հետագա քայլերի մասին։ Նասած ոչ թե մեզ ա պետք է հեռախոսահամար տրամադրել, այլ գուցե հեռուստատեսության միջոցով ձևով ազդարարել։ Լավ, այդ առումը ես ասեցի նշեք հեռախոսահամարը, որպեսզի դուք ինքներդ շատ հաճոխ հասկացա, որ շփվում եք աշխատողների հետ, որպեսզի անհրաժեշտության դեպքում այդ հեռախոսահամարը տրամադրվի, իսկ առողջապահության նախարարության թեժ գծի հեռախոսահամարը կարող եմ բոլոր քաղաքացիները
ճշտել առողջապահության նախարարության պաշտոնական կայքից։ Լավ, շնորհակալություն ուղղակի այստեղ հարցը հետեւյալներ, որ առաջարկություններ համաձայն եմ, խնդրում ենք գուցե համաժողովի մասնակիցներից, որ ներկայացնեք, որ տեսչությունը հատուկ առանձին թեժգիծ ունենա։ Խոսքը սրա մասին էր։ Լավ, ես Գուրգեն խնդրեմ։ Առադառնամ գործի քննության շամկետների հետ կապված պարոն Խառատյանը հնչեցված, քաղաքացիական դատավարության նորից գիրքը նախատեսում է աշխատանքային վեճերով գործի քննության ազգացված դատաքննության կիրառման կարգի հնարավորություն, սակայն մեկ այլ բան է, թե ինչքանով է կիրառվում։ Որպես կանոն դատաներ չեն կիրառում ազգացված դատաքննության կարգը եւ այն պատճառաբանությամբ, որ ցանկանում են գործը քննել բազմակողմանի լրիվ օբյեկտիվ։ Նման պատճառաբանությամբ գործը քննում են ընդհանուր կանոններով, իսկ ընդհանուր կանոնի համաձայն գործը պետք է քննվի եւ ավարտվի ողջամիտ ժամկետում։ Ողջամիտ ժամկետն է կապված է դատանի ծանրաբեռնվածությունից, գործի բարդությունից եւ այլ հանգամանքներից, հետեւաբար կարող է դեպի 1 տարի, 1 տարուց ավել, ակին պրակտիկայում նույնիսկ 2-2.5 տարի լագործ եղել։ Այսքանա։ Մերի, առաջին հարցին, արդյոք տուգանքները ֆորմալ էին թե ոչ, այո, տուգանքները ոչ ֆորմալ էին, այսինքն հիմնականում դա պրակտիկա էր, որը ձևավորվում էր կազմակերպության, հա, կամ ձեռնարկության ներսում։ Երկրորդ հարցը լավ, շատ լավ դիտարկում էր, այո, գործատուները, ինչպես եւ աշխատողները ունեն ցածր մակարդակ, հա, իրավագիտակցության, այսինքն իմանալ իրավունքները ինչ կարելի է եւ ինչ չի կարելի երկողմանի խնդիր է հանդիսանում տվյալ դեպքում, եւ գործատուների դեպքում, այո, այդ մի օրինակն էր մեզ պատահած, երբ որ Պանդոկի աշխատող իրավաբան է եղել եւ իմացել է, գործել է, ինչպես աշխատողներն էին իրենք ձևակերպում, շատ մաքուր, հա, իրավական դաշտում։ Իսկ ինչպես անել, որպեսզի բարձրացնել, ով պետք է, հա, պատասխանատու լինի իրազեկման բարձրացմամբ, մեր կարծիքով այս պահին երևի հասարակական սեկտորն է ավելի շատ պատասխանատու դրա համար, այսինքն դա շատ ներքևից պետք է գա այս շարժումը, հա, ինչի մասին պարոն Իշխանյանն էր նշում, անհատներից ոչ ֆորմալ հասարակական կազմակերպությունից շարժումներ ձևավորվեն, հասարակական կազմակերպությունները ակտիվանան, ուրիշ արմիությունները, հա, արմիությունները նաև կարող են պատասխանատվություն գրել։ Այսքանը։ Լավ, ես ձեր հարցի ոչ մեկը չպատասխանեց, որ նոր աշխատանքային օրենսդրության քննարկումներին մասնակցում եք թե ոչ։ Ես ասեմ, որ մեզ մի քանի անգամ հրավիրել են, ես կարծեմ ազգային ժողովում միջուր ծրագիր կար, ամերիկյան ծրագիր, թե ինչեր իրենք էին կազմակերպում այդ հանդիպումները, եւ մեր կողմից մի քանի անգամ մասնակցություն է եղել, բավական արդյունավետ, մեր կողմից Գուրգենն է մասնակցել, այսինքն ներգրավվածություն կա ինչ-որ չափով։ Լավ, սրանով ավարտում ենք մեր քննարկումը, շատ շնորհակալություն, հուսով եմ, որ հաջորդ, եթե ինչ-որ նմանատիպ միջոցառում են նույնիսկ կմասնակցեք, ես կարծում եմ, որ կազմակերպիչները եւ բանախոսները դերևս աշխատանքային խումբ գուցե ստեղծի մտածել ապագա քայլերի մասին, որտեղ այսպես էս քննարկում անել եւ այս բավականին հետաքրքիր հետազոտությունները դնել դարակի վրա, ինձ թվում է արդյունավետ չի լինի։ Չէ, Մարիամ։ Անպայման միանշանակ։ Լավ, շնորհակալություն քննարկման մասնակցելուց համար, հիմա այստեղ մի փոքր ձեզ հրավիրում ենք ընդմիջման, մենք ընդմիջման իրավունքը, հանգստի իրավունքը չենք խախտում, խնդրեմ։